առաջին ինստիտուտավար Ռաջբայաջյանն են, խնդրեմ պարոն Բարոյցյան։ Շնորհակալություն։ Կներեք, որ ես գլխարկով եմ, այս կոնդիցիոներները ինձ հիվանդացնում են, եթե դες համար շատ անհարմար չի, ես մնամ գլխարկով։ Սկսում ենք այսօրվա առաջին նիստը, ունենք 3 զեկուցում, 2-ը գրականության մասին, 1-ը կինոյի։ 2 գրական զեկուցումները Երևան քաղաքի մասին են, որոշ խտրականություն կա իհարկե մայրաքաղաքի նախընտրելի գրական նյութ լինելու եւ հիմա էլ հետազոտության նյութ լինելու մեջ, բայց այդ մասին գուցե քննարկման ժամանակ խոսենք։ Առաջին ելույթը Սոնա Մնացականյանի ելույթն է, նա դոկտորանտ ուսանող է Հումբոլտի համալսարանի սլավոնական լեզուների եւ գրականությունների ֆակուլտետում, ինչպես նաեւ Բերլինի ազատ համալսարանի Ֆրիդրիխ Շլեգելի անվան գրականագիտական բարձրագույն դպրոցում։ Խնդրեմ։ Արևձեր, շնորհակալություն։ Ես պիտի ներկայացնեմ Մկրտիչ Արմենի Երևան վեպը, նախորդ կոնֆերանսին նույնպես խոսել եմ այս վեպի մասին, այս անգամ մի փոքր այլ դիտանկյունից եմ փորձում մոտենալ վեպին։ Մարտահրավեր սոցիալիստական ռեալիզմի գեղագիտությանը ոչ մարդկային գործորդների պատկերումը Մկրտիչ Արմենի Երևան վեպում։ Այս զեկույցում քննելու եմ Երևան վեպը որպես մի հետաքրքիր օրինակ, որն իր ստեղծման, ապա խորհրդային գրաքննության կողմից արգելման ենթարկվելու պատմությամբ արտացոլում է 1920-ականների վերջի ու 30-ականների սկզբի անցումային շրջանը։ Ըստ իս, այս անցումային շրջանն է մի կողմից պայմանավորում վեպի թեմայի, այն վիպելու եղանակների ընտրությունը, մյուս կողմից այդ նույն անցումն է մարտահրավերային դարձնում վեպը։ 1932-ից ի վեր, երբ արդեն բավականին հստակվում է կոմունիստական կուսակցության դիրքորոշումը խորհրդային գրականության ու արվեստի կազմակերպման ձևերի հարցում, նկատի ունեմ բոլոր գրական միությունները կազմալուծելու և մեկ ընդհանուր խորհրդային գրողների միություն ստեղծելու որոշումը, ինչպես նաև սոցիալիստական ռեալիզմի տերմինի հանրայնացումը, Երևանը հայտնվում է հակադիր ֆրոնտում։ Սոցռեալիզմը որպես տերմին առաջին անգամ ի հայտ է գալիս 1932 թվականի մայիսի 23-ին լիտերատուրնայա գազետայում ԽՍՀՄ գրողների միության կազմկոմիտեի նախագահ Գրոնսկու հոդվածում։ Կարող ենք փոխել սլայդը։ Ես եմ փոխում։ Ոնց եմ փոխում։ Ոնց եմ։ Սոցռեալիզմը որպես սա խոսեցի, իսկ 1934 թվականին խորհրդային գրողների առաջին համագումարում սոցռեալիզմը հռչակվում է որպես սովետական գրականության ու արվեստի պաշտոնական և միակ ընդունելի գեղարվեստական մեթոդը։ Մաքսիմ Գորկին իր բացման ելույթում ներկայացնում է սոցռեալիզմի դրույթները։ Խորհրդային գրողից, արվեստագետից պահանջվում է իրականության ճշմարտացի, պատմականորեն կոնկրետ պատկերում իր հեղափոխական զարգացման մեջ, որը պետք է զուգակցվի աշխատավոր ժողովրդին սոցիալիզմի ոգով գաղափարապես վերափոխելու և դաստիարակելու առաջադրանքով։ Այս նույն համագումարում Մաքսիմ Գորկին սոցիալիստական ռեալիզմի գլխավոր նպատակ է հռչակում մարդու ստեղծագործական հնարավորությունների զարգացումը հանուն բնության ուժերի դեմ հաղթանակի։ Սոցիալիստական ռեալիզմը հաստատում է, ես փորձել եմ թարգմանել հայերեն, հաստատում է լինելը որպես գործ կամ արարում, որպես ստեղծագործություն, որի նպատակը մարդու ամենաարժեքավոր անհատական կարողությունների շարունակական զարգացումն է հանուն բնության ուժերի դեմ նկատմամբ նրա հաղթանակի, հանուն նրա առողջության և երկարակեցության, հանուն երկրի վրա ապրելու մեծ երջանկության, որը նա իր կարիքների շարունակական աճին համապատասխան ցանկանում է մշակել որպես մեկ ընտանիքում միավորված մարդկության գեղեցիկ կացարան։
Սոցիալիզմի ստեղծագործության գլխավոր գործող անձը կերպարը, այսպես ասած, մարմնավորումը կամ նախատիպն է այն նոր մարդու, որը պետք է ապագայի հանդեպ լավատեսությամբ վարակի ընթերցողին իր հերոսական օրինակով ցույց տալով կոմունիզմի հաղթանակին հասնելու ճանապարհը։ Ընդհանրապես հաղթանակի ու հերոսական այս պաթոսը շատ հատուկ է սոցիալիզմին եւ հենց այս սրա հետ կապված է, որ ես դիտարկում եմ Մկրտիչ Արմենի վեպը այս զեկույցում, այսպես ասած, հակադրվող, այդ սոցիալիստական ռեալիզմի գեղագիտությանը։ Երևան վեպի գրությունն ու հրատարակումը նախորդում են սոցիալիզմի հանրայնացմանն ու հաստատմանը որպես խորհրդային գրականության պաշտոնական մեթոդ։ Մկրտիչ Արմենը վեպը գրել սկսել է 1927-ից եւ հրատարակել է 1931-ին։ Այն չի հասցնում լայն տարածում գտնել սակայն, քանի որ 1933 թվականի նոյեմբերի 18-ին Խորհրդային Հայաստան օրաթերթում լույս է տեսնում ՀԿԲԿ կենտրոնի քարտուղարության նոյեմբերի 14-ի որոշումը, որտեղ ի թիվս մի շարք գործերի առաջարկվում է գործածությունից հանել Մկրտիչ Արմենի Երևան գիրքը, քանի որ այն քարոզում է տեղական նացիոնալիզմը եւ կոչ է անում կողմնորոշվել դեպի ֆեոդալական արևելքը։ Մի քանի տարի անց 1937-ին Արմենին շատ այլ մտավորականների հետ ձերբակալում են։ Հարցաքննություններում վեպը կրկին հիշատակվում է որպես նրա հակասովետական գործերից մեկը։ Հեղինակը 8 տարի անցկացնում է Աքսորում, երկրորդ աշխարհամարտից հետո ազատվում է ու վերադառնում Հայաստան։ Նա կրկին սկսում է ստեղծագործել, սակայն նրա հետագա գործերից եւ ոչ մեկը թե թեմատիկայով, թե ոճային առումով ոչ մի նմանություն չունեն Երևանի հետ։ Հեղինակի արխիվային նյութերը ցույց են տալիս, որ նրա ծրագրերում մշտապես ներկա է Երևան վեպին վերադառնալու, այն վերամշակելու պլանները։ Թերևս սա է պատճառը, որ 1960-ականներին, երբ հրատարակության են պատրաստվում հեղինակի գործերը, նա Երևանը չի ներառում այդ 500-օրյակի մեջ։ Վեպը վերահրատարակվել է միայն 2016-ին, ավելի քան 8 տասնամյակ անց խորհրդային գրաքննության արգելումից հետո։ Այս հրատարակությունը հավատարիմ է մնացել 1931-ի տարբերակին, միջամտելով միայն վրիպակների ուղղագրության եւ կետադրության հարցերում։ Ուրեմն ես մեջբերումներն անելու եմ 2016-ի հրատարակությունից։ Վեպի սյուժեն ծավալվում է երկու ճարտարապետների կամ մեկ ճարտարապետի երկու եսերի հակոտնյա տեսակետների բախման շուրջ։ Իսկ նրանց անհաշտության պատճառը Երևան քաղաքի կառուցման մասին ունեցած համոզումների ծայրահեղ հակադրությունն է։ Նրանք համաձայն են մի հարցում, որ հարկավոր է կառուցել նոր Երևան, որը պետք է արտացոլի պրոլետարիատի հաղթանակը մինչ հոկտեմբերյան հեղափոխությունն ու Հայաստանի խորհրդայնացումը ընկած ժամանակի եւ քաղաքական կարգերի նկատմամբ։ Գլխավոր կերպարը Արշակ Բուդաղյանը երազում է նոր Երևանը որպես նոր խորհրդային արևելքի կենտրոն։ Ուստի նրա կառուցման մեջ առաջարկում է հաշվի առնել արևելյան մշակույթին հատուկ տարրերը։ Իսկ Արշակին հակադրվող մյուս կերպարը Գուրգեն Փարսադանյանը արևմտյան ճարտարապետության ջատագով է, իր ընտրությունը պայմանավորելով ժամանակի հրամայականով։ Նրանց զրույցներում ու վեճերում առանցքային նշանակություն ունեն այնպիսի բինար հակադրություններ, ինչպիսիք են ներկա, անցյալ, արդիական, հնացած, առաջադեմ, հետադեմ զույգերը, որտեղ ըստ Գուրգենի առաջին եզրը նկարագրում է արևմուտքը, իսկ երկրորդը արևելքը։ Արշակին զայրացնում է այս դիխոտոմիան, համարելով դա օրիենտալիզմի դրսևորում, եւ նա առաջարկում է հաշտեցնել այդ եզրերը, մերժելով ժամանակի գծային պատկերացումը։ Վեպի վերջում Արշակի առաջադրած քաղաքի վերակառուցման արևելք նախագիծը, անունը արևելք էր, պարտվում է Գուրգենի նախագծին, որը կարծես նախապես որոշված հանգուցալուծում էր, չէ՞ որ հենց վեպի սկզբից հայտնի էր նրա նախագծի անվանումը՝ հաղթանակ, այսինքն արևմուտքը պաշտպանողի, այսպես ասած, պլանը, անվանվում էր հաղթանակ։ Երևան քաղաքի խորհրդային վերակառուցման մասին պատմող այս վեպը տեղավորել է 1920-ականների վերջից խորհրդային գրականության մեջ ձևավորվող այսպես պրայզվոցվնի եւ ստրայիցիլնի ժանրերը, որ նոր պարոն Բայազյանի հետ քննարկում էինք, թերևս թարգմանեմ արդյունաբերական եւ շինարարական ժանր այս ժանրի վեպերի համատեքստում, որոնք գրականագետ Կատերինա Քլարկը համարում է սոցիալիստական ռեալիզմի ամենատարածված գրական ձևը։ Չնայած թեմատիկ նպատակահարմարությանը, Երևանը ձախողում է սոցիալիստական ռեալիզմի գեղագիտության պահանջներին համապատասխանելու քննությունը։
Ուրեմն որոնք էին վեպի խնդիրները, որ այն արգելվեց խորհրդային գրաքննության կողմից։ Ինչն էր խանգարում, որ այն տեղավորվեր սոցիալիզմի գեղագիտության շրջանակում, ինչպես այդ նույն շրջանում գրված այլ գործեր, ինչպես օրինակ Մարիետտա Շահինյանի հիդրոցենտրալ վեպը։ Եթե կարճ պատասխանելու լինեմ այս հարցին, ապա պիտի ասեմ, նախ գլխավոր կերպարի ինքնության երկվությունն է, որ խիստ անհարմար է դարձնում նրա հերոսականացումը, ապա հաղթանակ հասկացության հարցադրումը։ Արմենի ընտրած կամ կառուցած էսթետիկան է նաև պատճառը, որ կրկին այդ ժանրին բնորոշ կենցաղի առարկաների պատկերումը դուրս է գալիս զուտ անցյալին միջհեղափոխական կյանքին հրաժեշտ տալու մետաֆորի սահմաններից։ Ընթերցողը մետաֆորից անդին կարող է զգալ մի աշխարհ, որտեղ լատուրյան տերմինով ասած ոչ մարդկային գործորդները նույնպես օժտված են գործելու ազատությամբ։ Սա ինչ-որ առումով խարխլում է մարդու բնությունը, առարկայական աշխարհը իրեն ենթարկեցնելու հերոսական պատումը։ Վեպի երկու մեզ արդեն ծանոթ գլխավոր կերպարները հաճախ ընթերցվում են որպես մեկ մարդու երկու եսերի մարմնավորումներ։ Դա արվում է այսպես ասած հայելային էֆեկտի տարաբնույթ կիրարկումների միջոցով։ Երկու կերպարները արտաքինով այնքան նման են միմյանց, որ երբեմն արշակի անունից բարձրաձայնվում է այն կասկածը, թե գուցե ինքը պայքարում է իր ալտեր էգոյի դեմ։ Օրինակ հատված վեպից։ Արշակ Բուդաղյանը սարսափից քարացավ, ինքը միևնույն ժամանակ կանգնած եւ նստած, դեմքի տարբեր արտահայտություններով, վրդովված եւ հանգիստ, եթե այդ երկուսն էլ ինքն է, ապա ուրեմն թող մեկը խեղդի մյուսին եւ ինքը մնա կենթանի։ Միևնույն է, թե որը կհաղթի, որովհետեւ երկուսն էլ ինքն է, ինքը։ Այդ նմանությունը հաճախ շփոթության մեջ է գցում նաեւ ուրիշներին, որն էլ նշանակալի կերպով խաղարկվում է վեպի կոնֆլիկտի լուծման մեջ։ Երկու ճարտարապետների մրցակցության դատավոր ժողովուրդը խստորեն քննադատելով արևելք նախագիծը, զավեշտալիորեն իր ծափողջուններին ու գրկախառնումներին է արժանացնում հենց նրա հեղինակ Արշակին, մի պարզ պատճառով, որ շփոթում է նրան Գուրգենի հետ։ Սկսվեց նրանից, որ արևելքը պարտվեց ամենախայտառակ կերպով, եւ երբ այն երեկոյան Արշակ Բուդաղյանը բարձրացավ բեմ, ամբողջ դահլիճը ոտքի կանգնեց, սկսեց ծափահարել նրան եւ կեցե բղավել։ Բուդաղյանն ուզում էր խոսել, բայց ոգևորված հասարակության աղմուկն անլսելի էր դարձնում իր բառերը։ Այս տեսարանը կարելի է ասել կրկնակն է վեպի սկզբի մեկ այլ տեսարանի, որտեղ երկու ճարտարապետները իրենց ծանոթանալուց անմիջապես հետո սկսում են շախմատ խաղալ։ Հաղթողը կրկին Գուրգենն է, սակայն խաղը տանուլ տված Արշակը հարցականի տակ է դնում այդ հաղթանակը, պնդելով, որ իր մրցակիցը չի ճանաչում խաղատախտակի ու խաղաքարերի բուն էությունը, դրանց փոխհարաբերությունները միմյանց ու մարդկային աշխարհի հետ։ Այս եւ վեպում հանդիպող նմանատիպ տեսարաններն ու մտքերը, որտեղ առարկաներն ու երևույթները հայտնվում են սևեռուն ուշադրության կենտրոնում կամ հարցադրվում են նրանց հարաբերությունները մարդկային կյանքի, սոցիալական աշխարհի հետ, կարող են դիտարկվել որպես օրինաչափ նարատիվ, որը հատուկ էր տվյալ ժամանակի վեպերից շատերին։ Առարկաների ու կենցաղի նկարագրությունները ծառայում էին միջոց ցույց տալու հրաժարումը հին աշխարհից եւ նոր կյանքի, նոր մարդու կերտումը։ Արմենի հիմնական մոտիվն էլ է դա, սակայն մեկ կարևոր նրբությամբ։ Ինչպես որ նա մերժում է դասակարգերի ու խավերի միջև ենթադրվող հստակ բաժանումի գաղափարը, համարում է, որ դրանք միմյանցից պարսպված չեն ու անհատը կրում է հազար ու մի ազդեցություն իր մեջ, նույն կերպ կարծես նա ձգտում է ցույց տալ մարդկանց ու առարկաների, երևույթների փոխկապակցվածությունը, այլ ոչ թե խորը անջրպետը։ Այստեղ թերևս մի լրացում անեմ, այն, որ ինքը ասում է, որ այդպես չկան անջրպետներ, չկան խորը, բաժանումներ հասարակության մեջ, միշտ անցումները կարելի է տեսնել, սա հղվում է մի հոդվածի, որ ինքը գրել է, ինչպես են գրվում վեպերը, որպես պատասխան վեպին ուղղված քննադատության, որտեղ այդ այսպես ասած, այդ քննադատական հոդվածում իրեն մեղադրում են նրանում, որ իր կերպարը բավականաչափ կոմունիստ չի, թեև որ կոմունիստ է, վեպում ասում է կոմունիստ է, բայց եւ այդտեղ ինքը ասում է, որ ես տեսնում եմ, որ գոյություն ունեն անցումներ, չի կարող, մարդը կրում է տարբեր ազդեցություններ։ Այս առումով վեպը կարելի է դիտարկել որպես հետաքրքիր օրինակ ըմբռնելու գործորդ ցանց տեսությունը, Actor Network Theory, որի ամենահայտնի տեսաբանն է ֆրանսիացի փիլիսոփա, գիտությունների սոցիոլոգ Բրունո Լատուրը։
Այս տեսաբանական մեթոդը առաջարկում է դիտարկել սոցիալական ու բնական կամ առարկայական աշխարհները հարաբերությունների անդադար փոփոխվող ցանցերի մեջ, ընդ որում մտքում ունենալով, որ այդ աշխարհների բաժանումն ինքնին խնդրահարույց է։ Այս տեսության ելակետային դրույթներից է այն, որ սոցիալական իրավիճակին մասնակից առարկաները, գաղափարները ցանկացած երևույթ հավասարապես կարևոր են, որքան մարդիկ։ Այսպիսով բոլորը գործորդ են, ըստ Լատուրի։ Մեջբերում եմ անում, էլի իմ թարգմանությամբ, հուսամ լավ եմ թարգմանել, չգիտեմ։ Ի հավելումը նրա, որ առարկաները կողմնորոշում և մարդկային գործողությունների ֆոն են ծառայում, նրանք կարող են նաև պատվիրակել, թույլատրել, մատակարարել, խրախուսել, առաջարկել, ազդել, խոչընդոտել, հնարավոր դարձնել, արգելել և այլն։ Գործորդ ցանց տեսությունը դատարկ պնդում չէ այն մասին, որ առարկաները անում են բաներ մարդկային գործորդների փոխարեն։ Այն պարզապես ասում է, որ սոցիալականի վերաբերյալ ոչ մի գիտակարգ չի կարող նույնիսկ սկսել, եթե նախ եւ առաջ մանրակրկտորեն չի ուսումնասիրում այն հարցը, թե ով եւ ինչ է մասնակից գործողությանը, եթե անգամ դա նշանակի, որ պետք է հաշվի առնել այնպիսի էլեմենտների ներկայությունը, որոնց ավելի լավ տերմին չգտնելու պատճառով անվանում ենք ոչ մարդկային։ Ըստ տեսության մյուս կարևոր դրույթն այն է, որ սոցիալական գիտությունները չպետք է բավարարվեն միայն այս հարաբերությունների բազմազանությունը նկատելով ու նկարագրելով, այլ պետք է արժանի լինեն միասին ապրելու գիտություն անվանմանը։ Իր Down to Earth էսեյում 2017-ին գրված Լատուրը շատ ավելի մանրամասնորեն է կենտրոնանում այս գաղափարի վրա և պարբերաբար շեշտում այն միտքը, որ այսօր ահագնացող բնական աղետների ֆոնին այլևս անհնար է շարունակել մարդակենտրոն մտածողությունը, այլ պետք է խորապես գիտակցել մեզ շրջապատող բոլոր էլեմենտների, ժայռեր, ծովեր, օվկիանոսներ և այլն դրանց դրությունը։ Լատուրը հեռու է այն իլյուզիայից, որ հնարավոր է գտնել կատարյալ ներդաշնակություն և համաձայնություն մարդկային ու բնական գործորդների միջև։ Ավելի շուտ նա առաջարկում է սովորել լինել կախվածության մեջ այդ բնական գործորդներից։ Լատուրի քննադատությունը հիմնականում ուղղված է կապիտալիզմին, նոր գաղութատիրությանն ու գլոբալիզացիային, որը թափ հավաքեցին 1990-ականներին կոմունիզմի վերջնական պարտությունից հետո։ Ինքը հենց այդպես էլ խոսում է, այսինքն կոմունիզմի վերջնական պարտությունը, Բերլինի պատի քանդումը իր համար կարևոր նշանային կետեր են։ Նա կարծես աչք է փակում այն հանգամանքի վրա, որ կոմունիզմ կառուցող Խորհրդային Միությունը նույնպես բանեցնում էր բնության նվաճման պաթոսը։ Ահա մի օրինակ Մաքսիմ Գորկու ելույթից, որը նա հնչեցրել է 1929 թվականին Սպիտակ ծով Բալթյան ջրանցքի հարվածային աշխատավորների հետ հանդիպման ժամանակ։ Մեջբերում. Հնարավոր է կյանք, որտեղ պետք չի լինի միմյանց կոկորտ կրծել, պետք չի լինի մարդուն համարել դասակարգային թշնամի, պետք է բնաջնջել այն թշնամիներին, որոնք կանգնած են մեր ճանապարհին և ձեռնարկել պայքարը մեր գլխավոր հինավուրց թշնամու դեմ, պայքար բնության դեմ, նրա տարերային ուժերը յուրացնելու համար։ Երբ այդ բոլոր ուժերը յուրացվեն, ուրիշ ինչը կարող է հաղթել մեզ։ Այդ ժամանակ մենք իսկապես թագավորներ կլինենք երկրի վրա։ Իր խոսքում ցար բառն է, չգիտեմ ցարը ոնց ցարեր կլինենք երկրի վրա, նրա բոլոր ուժերի տերը։ Մարդկային ուժի փառաբանման ու բնության նվաճման պաթոսը թերևս շատ ցայտուն է Գորկու խոսքում և ընդհանրապես խորհրդային իրականությունում։ Սակայն այդ դիսկուրսը և դրան հետևող պրակտիկաները հատուկ են եղել և են ոչ միայն Խորհրդային Միությանն ու նրա գոյության ժամանակին։ Սա մոդեռն ժամանակի մոդեռն մտածողության արգասիքն է։ Ըստ էության Լատուրի փիլիսոփայությունը ցույց տալով մոդեռն դարաշրջանին հատուկ մարդակենտրոնության գաղափարի կործանարար հետևանքները, փորձում է զարգացնել նոր զգայունություն ու մտածողություն, որը կկարողանա զանցել նախամոդեռն, մոդեռն, պրիմիտիվ զարգացած, բնություն, մշակույթ, առարկա կամ ոչ մարդ հակադրությունները։ Հետաքրքիրն այն է, որ այս տեսության մասին իր բացատրություններում Լատուրը պարբերաբար մատնանշում է գրականությունը, արվեստը, ինչպես նաև մարդաբանությունը, որոնք հաջողում են տեսնել մարդկային ու ոչ մարդկային գործորդների միջև առկա հարաբերությունների ցանցը և զգայունակ լինել այդ բազմազան գործորդների հանդեպ։
Կարծում եմ, որ Երևան վեպը նմանատիպ զգայունակություն զարգացնող գործ է, քանի որ հարցականի տակ դնելով կամ զավեշտականացնելով հաղթանակի տեսարանները, այն խարխլում է մարդու հերոսականացման, բնության ու առարկայական աշխարհի նկատմամբ մարդկության հաղթանակի գաղափարը։ Շնորհակալություն։ Մենք հնարավորություն ունենք հարցեր ուղղելու զեկուցողին, եթե հարցեր կան, խնդրեմ։ Yeah, thanks a lot, Sona, for your talk. I actually have two brief questions because I'm really interested in the novel. I'm currently reading it. One is, what would you say is nature in the novel? Like, because I have the feeling the way how he describes the pre-modern city is far more corresponding to our notion of nature than to our notion of non-nature or human-made, you know, this capriciously winding streets, etc. So that is one question. And the second question would be, it seems that the novel in some sense is modeled on this also rivalry or difficult relationship between Tamanyan and Mazmanyan. So I would be interested, to which degree did he actually also, was he in these circles also? Did he know Mazmanyan? Was he in this, what was his relationship to the futurists? Yeah, I would be very much interested about that. Thanks so much, Sana. Հարցերի պատասխանները կլինեն իհարկե վերջում, եթե ուրիշ հարցեր կան։ Սոնա ջան, ես կուզենայի, որ մի քիչ ավելի միգուցե բացեք այն խնդիրը, թե ինչպես տարբերակենք վեպերում, կոնկրետ Մկրտիչ Արմենի վեպում, հատուկ, ասենք, լատորյան տեսանկյունը, ցանկացած վեպում արկա նյութական միջավայրի նկարագրություններից, որովհետև կարծում եմ, որ վեպերում դրանից դժվար է խուսափել եւ այդ նկարագրությունը արկա է բոլոր գրեթե աշխատանքներում, ինչով է հատկապես Մկրտիչ Արմենի դեպքում այս հայացքը հավելյալ հնարավորություն ընձեռում։ Ուրիշ հարցեր։ Խնդրեմ։ Thank you, Sona, for your presentation. So I have a question, and I would understand if that's not really part of the, theorization that you're doing on Armen's novels, but I would be very interested if you could bring in the fountain of Hegnar into the conversation as well, because in there too, the fountain itself becomes this. It takes up this very different role in terms of meditating what's happening in the city between the stonemasons and the louster that is happening. So if that is part of your thinking. Excuse me, could you repeat the last part? So because you're talking about these non-human actors, and when I was reading the novel, I was also thinking the fountain in Hegnar is also doing that kind of a work, is very similar. So I don't know if that helps with or how we would read it together with the Yerevan novel. Thank you. Ուրիշ հարցեր։ Խնդրեմ։ Thank you for the presentation. I have a question. We know that the opposite of social realism is the formalism. Yeah, and that idea of non-human actor in novel can be accused for formalism. Yeah, you describe not socialism heroes, you describe like abstract city, yeah, or not in the Armenian. Շնորհակալություն Սոնա շատ ինձ համար շատ հետաքրքիր եւ նոր նյութ ներկայացնելու համար մի հարց է շատ տեխնիկական ինչ հարաբերակցության մեջ եք տեսնում այսօրվա քննարկումների հետ եթե հետևում եք Երևանին վերաբերվող արդյոք կոռելացիաներ ունեք թե չէ եւ դրանք ընդհանրապես կոռելացնելի են թե չէ ձեր տեսանկյունից եւ օգտագործած տեսության
հնարավորությունների սահմաններում եւ երկրորդ հարցը ի վերջո այդ վեպում քաղաքը դառնում է գործոն թե չէ, թե իր միակ գործոն լինելը մեռելայնությունն ու գերեզմանոցություն դառնալն է, թե չէ, տենց տպավորություն ունեմ, ուզեի ձեր կարծիք, շնորհակալություն, շատ հետաքրքիր էր։ Շնորհակալություն ելույթի համար։ Իմը երևի ավելի շատ հարցադրում է, քան ուղիղ հարց։ Ես ուզում եի հասկանալ ընդհանրապես վեպի թեմատիկայից ելնելով հնարավոր է խոսակցություն բացել արևմուտքի ու արևելքի հակադրության մասին, իբրև մեր արդիացման պատմության հիմնական հակասություն, եւ այստեղ խոսակցություն բացվեց նաեւ ճարտարապետության մասին, եւ ակնհայտ է, որ այս հակադրությունը խորհրդային արդիականացման նաեւ ակունքում ընկած հակադրություն է եւ Արմենի վեպը ինձ թվում է հնարավոր է ընդհանրապես քննարկել մեր տեղական կոնտեքստում, եթե հա, ոնց, այս էր հարցադրումը։ Շնորհակալ եմ։ Կարող եմ ես էլ հարց տալ, հա։ Լավ, վերջում կտա։ Ամեն դեպքում արևելքի թեման նախախորհրդային Ռուսաստանում շատ բան էր, մոդայիկ ինտելեկտուալ թեմա էր եւ Սարյանի նկարչության հետ կապված մենք գիտենք այդ թեմայի ակտուալությունը։ Արդյոք դուք փորձել եք կապ գտնել նախահեղափոխական այդ արևելքի թեմայի հետ ռուսական մշակույթի մեջ եւ Մկրտիչ Արմենի այդ ոգեորվածությամբ արևելքով։ Շնորհակալություն։ Հաջորդ զեկուցողը Քնար Աբրահամյանն է, երաժշտագետ, երաժշտության տեսության դոկտոր Յեյլի համալսարանում, խնդրեմ։ Okay, so in September 1967, Andrei Bitov traveled to Soviet Yerevan to visit his friend, the Armenian writer Grant Matevosyan. The goal for the trip was to produce a piece about the city commissioned by the magazine Druzhba Narodov, the Friendship of the Peoples. Bitov documented his 10-day trip in a work titled Lessons of Armenia, which he structured as a textbook with elementary school lessons on topics including language, history, geography, and city building. Subdividing each lesson, he reflected on national borderlands, natural landmarks, the Armenian genocide, city architecture, and local culture. Lessons was first published in 1969 and was reprinted several times, most notably as part of the Book of Journeys, which combined lessons of Armenia with Bitov's other travelogue-style works on Georgia, Central Asia, Bashkiria, and Russian North. When sharing copies for this collected volume with his friends, Bitov would add to the title, Around the Empire, a daring gesture that recognized the Soviet Union as heir to the Russian Empire. With an epigraph from Alexander Pushkin's A Journey to Erzurum, Lessons of Armenia belongs to the genealogy of Caucasian imperial travelogues. Though Bitov's work did not explicitly entertain the idea of Armenia's independence, it nonetheless offered a critique of imperial domination by foregrounding difference and incompatibility between Russian and Armenian cultures. So in this talk, I argue that Bitov's lessons, despite its moments of alignment with previous Russian travelogues about Armenia, such as Pushkin's, presents an imperial critique and a potent countertext to the official Soviet narrative about Yerevan as a modern, progressive capital. Throughout the paper, I put Bitov's text in dialogue with various accounts of Yerevan to examine two central themes:
the relationship between history, memory, and urban planning, and the imperial critique that emerges from Bitov's experience of the city's inner and outer boundaries. Bitov's book opens with history lessons, in which he claims that Armenian history appears to have no beginning. It is as if it was always there, he says. His descriptions of the Matenadaran Museum and the ruins of the 7th century Zvartnots Cathedral revolve around the significance of temporality and materiality in the making of history. He states, "It is not time but people who destroy cathedrals." Destruction, thus, is a consequence of human enterprise, where the passage of time furthers material withering initiated by human hands. With the destruction of material artifacts comes destruction of culture and memory. One of the major events in Armenian history that fascinates Bitov is the conversion to Christianity in 301. During his visit to Echmiadzin, he regrets the state of religious faith in Armenia. Though he is eager to observe a solemn gathering, he cannot help but see a noisy bazaar. This disappointment certainly alludes to the consequences of the Soviet anti-religious campaign. Beginning in the 1920s, the Soviet state sponsored various institutional initiatives to discredit the church and destroy religious architecture. Though by the 1960s the anti-religious campaign receded, the 2 decades of its coercive presence have left scars on both the social practice of Christianity and the architectural landscape of Armenia. In Yerevan, for instance, the new secular landmarks were built in place of Christian cathedrals. These state-sponsored architectural structures are material proof to Bitov's claim that human hands were the source of destruction of history. The Armenian church, 1600 years old, Bitov recounts, but the multitude of historical pasts all collapse into the present moment. As he states, history in its succession is bursting at its seams. This failure of history reveals its transience when compared with things of eternal value. Biology, nationhood, and religion belong to the realm of transient history, while people and God are eternal and outside of history, as Bitov states. His understanding of the limitations of history as a mode of structuring and documenting space and time parallels social theorist Ashish Nanji's critique of dominance of historical consciousness as a totalizing force that modern imperial nation-states deployed to govern the so-called non-modern world. Nandi challenges history's fear of ambiguity and rejection of forgetfulness, claiming that historical truths are only contingent and must be approached with skepticism. Bitov too acknowledged the contingency of history in his reading of a book on the Armenian genocide. Appalled by his discoveries of the killing of Armenians, Bitov encountered a footnote that explains the silence on the matter on behalf of the early Soviet historians. The forgetfulness and erasure of atrocities from historical accounts was produced with the goal of maintaining friendly relations with Turkey. Yerevan, the new face of Yerevan, according to Bitov, was certainly designed to impress. As he writes, "I walked through Yerevan and gazed at its modern ensembles. They were executed so well as if the delight of the attitude towards them was taken into account by the architect and directed in the right direction. They were arranged in such a way that you could not help but notice the delight possessed you in a mandatory working manner." This passage reveals the official agenda behind urban development. Inspiring awe, the new capital ought to showcase the advantages that Armenia gained by becoming a Soviet republic. Toward the end of the travelogue, Bitov writes, "I didn't visit the famous Soviet Union factories and plants, pastures and vineyards, laboratories and institutes. What can I say? I didn't even make it to try out the cellars of the Grand Trust Ararat. I didn't see much of what Soviet Armenia is proud of." Though he mentions lack of time as the reason for not visiting the celebrated locales of Soviet Armenia, the brevity of his visit is hardly the sole reason why he chose to explore the non-officially sanctioned sites and monuments. In his explorations, he searched for traces of the old Yerevan, hence his representation of the city also departed from propaganda-style official accounts of the city. Bitov's desire to locate the historical Yerevan arises out of his puzzling first impression that the city does not look Armenian at all.
During his interview with an Armenian urban planner, Bitov openly states that he finds it paradoxical that a city that is over 2,000 years old does not feature a historical face. He goes as far as to state that Soviet Yerevan does not have a face at all, and it does not feature individuality that other cities have acquired over the course of centuries. Bitov challenges his interlocutor, the architectural planner, with a final verdict, arguing that no matter how professional or genius an urban plan, no matter how wonderful its ideas, the city will never acquire a new, unique face without the work of thousands of years. Bitov's desire to encounter the old city is fulfilled when he finally finds a narrow, 100-year-old street, which from the description was most likely located in the historic neighborhood of Kond. From his first steps, he is greeted by historical traces such as plump walls and circular lines of windows that naively attempt to look straight and as if not made of clay. Strolling from one small courtyard to another, he experiences the joy that a wanderer feels when returning to his homeland. Every old object, a bush, a tree, a barrel, appears familiar and alive. He writes, "The chaos of annexes, dead ends, trees, light, and shadows is unpredictable and testifies to life's ability to self-organize according to unintended laws. It is the organic self-organization that Bitov lacks in the perfectly orchestrated streets of the Soviet city. The pre-planned structures and symmetric streets, he claims, are designed to prevent city inhabitants from thinking for themselves. Bitov detests Soviet urban planning because it dictates how one ought to, quote, think, love, eat, and sleep, end quote. The abstract pre-planning of the city deprives people from the experience of generational perspective, where each courtyard represents a genealogical tree. As he states, one day soon, this indistinct clay city will be leveled to give way to straight and flat plains, where people will live comfortable lives. But for Bitov, new perfect structures won't allow the same warmth and fullness that people can experience living in the old city. Writing about the remnants of historical Paris in the practice of everyday life, Michel de Certeau captures the uncanniness of old cities that stubbornly permeate new urban design. Like de Certeau, Bitov draws a sharp distinction between utopian urban planning and subversive remnants of old cities. The former presents uniform construction where the horizontal is combined with the vertical and open space aligns with enclosed one. The latter, by contrast, is imperfect, as if drawn by a child's hand. Bitov's language about old Yerevan echoes the uncanniness that de Certeau ascribes to antiquated spaces and structures. As if with joy, he writes, I looked at the not yet destroyed ugliness that was epocally protruding at the end of the street, end quote. But Bitov was well aware that in Soviet urban planning, old objects are treated like eyesores that must be removed for the sake of utopian uniformity. Bitov's critique of urban planning is consistent with Armenian authors' accounts about the changes in Soviet Yerevan's architectural landscape. Abig Avakian, in his short story from 1961 called Our Stone Quarter, documents life in Kond. This neighborhood was initially supposed to be transformed into a district populated by Soviet artists, but was not subjected to urbanization due to financial shortcomings, most likely. Avakian's story begins with a typical description of an old city. The quarter was old, houses and clay walls surrounding courtyards, garden fences, and the overgrown hollow trees were all old. Unlike the asphalt streets of Soviet Yerevan, the untouched winding pathways of Kond are covered in dust, which in the fall rises up to the sky when blown by wind. Stone, in Avakian's title, refers to the old type of pavements, where small uneven pavers were used to cover the ground. While it is not known whether Bitov was aware of Avakian's story, the title of the section where he narrates his encounter with old Yerevan, The Breath of a Stone, also links the old city with stones. Unlike asphalt, stone pavers do not fully cover the earth, leaving small apertures through which the soil can breathe. The protagonist of Avakian's story, Grandpa Shmo, captures the hostility of old Yerevan inhabitants toward asphalt, the new style of covering. Is it possible to bury the golden earth under black asphalt?
Asphalt thus represents an engulfing force that swallows trees, Grandpa Shmo's pride and joy, and erases memories one by one. As Avakyan writes, soon the stone quarter will disappear, and from it, as from many old Yerevan districts, only memories will remain. Everything in Kond is on the verge of disappearance. As the new utopian city is being born, lifestyle changes threaten to erase the old inhabitants' last bits of memory. In the past, children were captivated by their grandparents' fairy tales about magicians, seven-headed divas, and enchanted castles. As time passed, children became literate and capable of reading about the accomplishments of Soviet astronauts and the mysteries of space in newspapers. The youngest inhabitant of Kond, Grandpa Shmo's 9-year-old grandson, represents the Soviet future. He is the only person in the old quarter who no longer reminisces. The new city thus enables literary, scientific, and technological advancement that characterize the present and the future of Soviet Armenia. Technology in the form of bulldozers in Avakyan's story represents the omnipotent threat of urban planning that endangers history and memory. While nothing in this description seems to be appealing to an urban citizen, to the old inhabitants of Kond, the antiquated structures and objects represent memory itself. Grandpa Shmo and his wife do not understand their daughter-in-law's promises that one day a wide, bright avenue replaces the dilapidated houses. They will move to a new house, will get rid of dust and dirt, and won't have to stock up on firewood for winter. Avakyan's story is thus consistent with Bitov's anxiety about the destruction of historical Yerevan. To build a true Soviet capital city, urban planners wipe out everything that represents the old way of living. Broad avenues, monumental structures, and even asphalt replace crooked, narrow pathways, old houses, and the breathing stone pavement. The unwavering modernization and progress of urban planning supplant myth-making, appreciation of nature, and historical memory. Bitov's position on the role of imperialism in Armenian history becomes even more defined when he exits the boundaries of Yerevan. On the way to Garni and Gegart, which are located near each other and are typically visited in one trip, Bitov's friends stopped the car to show him the Charon's Arch. Unaware of the monument's significance, Bitov was at first puzzled by the sight of this elephantine structure. As he entered through the arch, he was immediately captivated by the breadth of the landscape. The grandeur of the landscape, furthermore, triggered his loss of sense of scale. The in-person experience of the space thus becomes key to Bitov's transformed attitude toward Armenia as an imperial periphery. Prior to his visit, he was familiar with Armenia only through seeing it on a map as a little speck. The diminutive that he uses to describe Armenia on the map of the USSR, that he calls our scarlet sheet, gestures toward his critique of imperial geopolitics. Space, he claims, is a national category. But the map of the Soviet Union presents a generic space because it engulfs the distinct shapes of nations. Estonia that resembles a little swamp, Armenia a little washtub. These are his descriptions. The map thus represents a totalizing imperial tool where national distinctions are lost. As official accounts of written history and urban planning, maps create illusory unity and conceal the violence behind imperial territorial claims. In addition to the juxtaposition between the inner and outer boundaries of Yerevan, there is also a lurking tension between the inside and outside of Armenian territorial boundaries. As it turns out, Bitov's friends made the stop not so much to show him the arch itself, but to let him peek at Mount Ararat, which can be seen while standing inside the arch on a clear day. Much to Bitov's regret, the clouds envelop the sky, preventing him to see the two peaks. The inside-outside tension reveals the ultimate imperial paradox. Though Ararat is the national symbol of Armenia, it is located in the territory of Turkey. An ungraspable natural landmark, it represents the image of a lost, distant past. No matter how hard Bitov tries to see through the fog, the mountain remains invisible to him. His inability to see the object that symbolizes the Armenian nation thus further confirms his inability to perceive Armenian space as a national category, to use his words. Bitov's inability to see the mountain thus functions as his refusal to recognize Armenia as his homeland, as Russia. In this subtle way, he thus challenges the Soviet domination of Armenia.
In his later writings, Bitov interrogates the presence of violence in nation-making, critiquing imperial domination much more explicitly. These historical facts that he mentions, even if erased from official accounts, as in the case of the Armenian genocide, are ingrained in collective memory. This understanding of history as an artifact of collective memory echoes Nandi's claims that in marginalized societies, memory serves as a critical archive, the mnemonic record of which is essential for the survival. History is that which was, Bitov concludes, and only by making the trip to the site of history he was able to understand at least something about Armenia. He openly states the reason of Ararat's inclusion into Turkey. No, Ararat is not Turkish, but Armenian. Lenin gave it to them. There is a whole story with their history, end quote. Here, Bitov is referring to Lenin's approval of including Ararat into Turkish borderlands following the 1921 Treaty of Moscow and Treaty of Kars. In lieu of conclusion, I briefly examined the notion of a Soviet homeland as it related to concepts of ethnicity and nationhood in the Brezhnev-era Soviet Union. Bitov's attitude toward ethnicity and nationhood in the Soviet Union becomes legible when he experiences an epiphany during his meeting with an Armenian elderly. When an elderly man asks him, "Are you Russian?" Bitov feels a sudden insecurity but responds affirmatively. He admits that claiming to be Russian betrays his two German grandmothers. What is more, he does not mention that he also has Circassian roots. On several other occasions, he recognizes that he is a cultural outsider who does not belong to Yerevan. For instance, recalling a boat trip on Lake Sevan, he writes, "When I stepped out on solid ground, the feeling of a stranger, an alien, an uninvited guest, shameful idleness was already fully formulated in me." On another occasion, he describes his discomfort with the otherness of Armenians, stating that his ears feel alienated by the rasp of the other's speech. At last, he acknowledges that he is eager to return home. "Yes, I have a runny nose, indigestion, nostalgia. I am a captive of my own impressions." When he finally returns to Russia, he is relieved of all discomfort and feels at ease surrounded by his Russian friends. In 1989, Bitov retrospectively added another lesson about Armenia, titled The Missed Lesson. Here he adds, "The country struck me as being different, not Russia. I have never been in another country." He thus acknowledges what he could not have explicitly stated in the 1960s when official rhetoric demanded recognition of all republics as part of a single homeland. Bitov's lessons and his later essays does not only refute the idea that Armenia is his homeland, but also challenges the idea of the Soviet person or a united Soviet people. Lessons is thus hardly a panegyric to a Soviet city. It is a countertext to official representations of Yerevan as a progressive industrial capital. Rather than representing the city with cliché formulations on its architecture and culture or essentialized narratives of Armenians as hospitable people, Bitov paints Yerevan and by extension Armenia as a victim of imperial domination. Yerevan, in Lessons, is thus a city on the verge of losing its history and cultural heritage. Thank you. Շնորհակալություն, խնդրեմ եթե կան հարցեր։ Okay. Thanks a lot, Kna, for your presentation. I have actually two questions. Maybe I start with the provocative one, playing a bit the devil's advocate. That means Lenin's advocate. I was wondering, because the notion of nostalgia is coming up a lot in the work and also in the presentation, so I would wonder whether you could elaborate a bit later on the relationship between nostalgia and privilege. So it's also a question of like, what gaze is it that feels nostalgic about this lost past of content? I mean, I would provocatively say the nostalgia of someone that already has electricity, running water. You know, I mean, I also lived for a couple of weeks in North Britannia. It's what comes pretty close to the living experience in Kont, and it doesn't leave you too nostalgic about these living conditions. So I wonder to which degree he engages also with this question. And the second question is a bit of a wider one, but I think a very relevant one for your research, which is
what is truly the field of tellability in the Soviet? Because I think some of the things that you argue is very much against the grain, which is very critical, I would agree with. But for example, when you mention like his critique of Tsarist Russia, you know, like the Turkish yok, is that not something that is still within the canon of the tellable in the Soviet context? So just to add to this, when you think of the national narrative of Kyrgyzstan, Central Asia, it is totally built on recognizing the massacres committed by Tsarist Russia. So there is not this kind of identification of a continuity between Tsarist Russia and the Soviet Union. So I would be interested in what is tellable and where does he really go beyond what is tellable in the Soviet context. Thanks so much. Ուրիշ հարցեր։ Thank you so much for the presentation. So I have two questions. I guess one goes kind of after David's, it kind of follows well, so I'll start with that one. So I was wondering how you're reading this Soviet critique that he's doing, looking at Yerevan, and actually something, and I'm maybe exaggerating, but almost Russian chauvinistic way of him considering himself a Russian and positioning himself as a Russian and thinking about and even using Pushkin to a certain degree that is like really about this Russian imperialist ideology. So I was wondering how your reading positions Andrei Bitov between these two contradictory points that in my opinion, contradictory points. And the second question was, so I read the parts of it as it was translated into Turkish by Aras Yayıncılık, so it probably is different and it's mediated by another language on top of, one more. So, and they have translated it with the title, Harfler Ülkesine Yolculuk, which is the travels to the country of the letters. And the emphasis that they were doing was kind of different than focusing on Yerevan. It was more about the literary achievements in Armenia, etc. And the feeling I got when I was reading it, and I accept that it is mediated by another language, was that he was very uncomfortable in Yerevan at all times. Like, it was hard to go to the toilet, it was hard to get on a bus, he was like having this problem with talking to people. He felt really, really alienated, not only when he went to Sevan. So I was wondering that is idealist reading of Kant, and then his own personal experience being in Yerevan, and that contradiction, how does that play into your reading of his work? Thank you. Ուրիշ հարցեր։ Շնորհակալություն։ Ես Բիտովի աշխատանքներից լավատեղյակ չեմ, բայց կենսագրությունից մի քիչ տեղյակ լինելով ուզում եմ իմ հարցը դիրքավորեմ այդ տեսանկյունից։ Արդյոք իր մտահոգությունը էլի էկզոտիզացնելն էր Երևանը կամ վերջնական արդյունքում իր քննադատությունները եւ դժգոհությունները պատճառներ այն, որ ինքը չէր գտնում այն էկզոտիկան, որի համար ինքը եկել էր, կամ մյուս տեսանկյունը, որ կուզեի հարցնեմ, արդյոք տեսանելի է իր մասնագիտությունը, որը հանքարդյունաբերությունն է, որպես վերաբերմունք այն տարածքին, որտեղ իրենք գալիս են սովորաբար փնտրելու եւ գտնելու նոր ռեսուրսներ, այսինքն ռեսուրսների փնտրտուք, որ առաջին հերթին կապվում է լանդշաֆտի հետ։ Արդյոք սա տեսանելի էր, թե չէ, կա նման գիծ, թե չէ։ Կարող է շատ անհեթեթ հարցեր, կարող եք չպատասխանել։ Շնորհակալություն։ Ուրիշ անհեթեթ հարցեր։ Ոչ անհեթեթ։ Hi, Knar, thank you for your presentation. A few years ago, I read a book written by Yelena Chkheidze, and she was using post-colonial theory and analyzing all this, And she raised Bitov as a kind of the subject who orientalized Armenia, etc. And do you use her work in your research?
because it kind of contradicts to your argument that, bit of subverts this imperial discourse, rhetoric, etc. So it's kind of different approach. Thank you. Չկան ուրիշ հարցեր։ Շնորհակալություն։ Երրորդ զեկուցումը Տիգրան Սիմյան, նա Երևանի Պետական համալսարանի Եվրոպական լեզուների եւ հաղորդակցության ֆակուլտետի պրոֆեսոր է, խնդրեմ, պարոն Սիմյան։ Շնորհակալություն։ Ուրեմն իմ պրեզենտացիայի թեման է Արտավազ Փելեշյանի ֆիլմերը, որպես խորհրդային եւ ազգային վերազգային ինքնության եւ հիշողության կոնվերտերներ։ Ես այստեղ ուղղակի նշեմ, որ ժամանակը, քանի որ սուղ է, միայն մեկ ֆիլմի օրինակով ցույց կտամ, թե ինչպես է այս հիշողության երեք ձևերը հատվում, իհարկե քանակային առումով եւ տեսակային առումով բավականին ավելի շատ կենտրոնանում ենք ուրեմն ազգայինի վրա, բայց այնուամենայնիվ։ Նախ ուզում էի նշել հետևյալի մասին, որ ինչու ենք այստեղ կոնվերտեր բառը օգտագործում, որ փաստորեն ինքը առաջնային նյութերը, ուղղակի դոկումենտալ կադրերը իր հիշողության, իր անձնական հիշողության պրիզմայով անցկացնելուց հիմնանշանակություններից, այսինքն դենոտացիայից դուրս է գալիս ուրեմն դեպի հարանշանակություններ եւ կոնոտացիաներ, իհարկե սա շնորհիվ ուրեմն այդ դիստանցիոն մոնտաժի նպատակը որն է, ես ուզում եմ այստեղ մեջբերել Շկոլովսկու այն ուրեմն հատվածը, որտեղ Փելեշյանի «Մենքը եւ տարվա եղանակները» ֆիլմի նկարահանվել են Հայ կինոստուդիայում, դրանք շատ խոշոր են եւ անսպասելի, բարձրանում են դեպի լեռները, բայց դրանք դեռ դժվար հասկանալի են, դա կանցնի։ Նա կարողանում է մեկ ապրումի մեջ կապել իրար, չհասնող, այլ խոսքով իրարից հեռու դրված իրերը։ Ես կփորձեմ այս զեկույցի ընթացքում այդ իրարից հեռու դրված կադրերը հավաքել իրար եւ մոտարապես վերակառուցել եւ տեսնել, թե ինչպես է ինքը իր հիշողության պրիզմայում անցկացրելուց դուրս բերում ուրեմն ազգային հիշողությունը։ Այստեղ ուզում էի նաեւ նշել, որ փաստորեն շատ հետաքրքիր տեխնիկա է օգտագործում, որ կադրերը իրարից հեռու են գտնվում, բայց այդ կադրերը ուրեմն որոշակի շղթաներով իրար հետ կապված են եւ կապվում են եւ դրա հիման վրա մենք փորձենք ուրեմն հավաքագրել եւ երկխոսության դաշտ բերել, ուրեմն եւ հետագա պատումում մենք դա կփորձենք ուրեմն տեսնել։ Ես ուզում եմ նաեւ ուշադրություն դարձնենք հետեւյալի վրա, որ Փելեշյանի այս կոնկրետ այս ֆիլմը ունի երկու տարբերակ, ուրեմն կա ուրեմն օտարերկրյա հանդիսատեսի համար մի տարբերակ, որը որ ռայ հեռուստաընկերությունում է եւ կա ներքին խորհրդային տարիներին այսպես սպառողի համար եւ եթե մենք ուշադրություն դարձնենք, թե ինչպես է այն դրսևորվում, ապա խորհրդային դիտողի ուրեմն տարբերակում մենք տեսնում ենք հետևյալ պատկերը, մենք փորձենք այսպես լոտմանյան մոտեցումով այդ շրջանակային կառույցը դուրս բերել, սկիզբը եւ վերջը, առաջին ուրեմն խորհրդային տարբերակում սկսվում է փաստորեն լեռներով եւ այդ աղմուկով, այսինքն հղումը տալիս է դեպի անցյալ եւ ավարտվում է աջ կողմից վերևի փաստորեն ժողովուրդը բալկոններից նայում է եւ վերջին ուրեմն հայացքը փաստորեն դեպի Մասի սարն է։ Սա խորհրդային տարբերակն է եւ եթե ուշադրություն ենք դարձնում թե ինչպիսին է օտարերկրացիների ներկայացված, ուրեմն ռայ հեռուստաընկերությունում ցույց տված այս տարբերակում սկզբից գալիս է այս աղջնակը, առաջին մոդելն է եւ դրանից հետո վերջին կադրը ավարտվում է էլի լեռներով։ Ասել, որ օտար դիտողի համար այս աղջնակի
կադրը չկա խորհրդային տարբերակի մեջ, կա, դա ուրեմն հիմնականում այն հատվածի սկիզբն է, երբ որ ռեպատրիացիան է նկարագրվում, այնտեղ շատ հստակ ձևով երևում է այս կադրը, հետաքրքիր է, որ նույնիսկ պատրաստի ֆիլմերը Փելեշյանը կարողացել է ուրեմն էլի դեմոնտաժի ենթարկել ու նոր տարբերակներ ձևավորել եւ նոր շարակարգեր ուրեմն ստեղծել։ Եթե մենք փորձենք տեսնել ուրեմն թե ինչպես է ձևավորում ազգային ինքնություն եւ դա հիմնականում կապվում է ուրեմն հայկական լեռնաշխարհի եւ լանդշաֆտի վրա, այսինքն տարբեր ուրեմն տեսանկյուններից հայկական հայտնի ուրեմն լեռներն են ցուցադրվում, սա սկզբնական մասում եւ դա հիմնականում նաեւ ձայնային մակարդակում ուրեմն աղմուկի եւ լեռներում բարձր ձայնի արձագանքների շնորհիվ է ներկայացվում։ Մենք տեսնում ենք նաև հայկականությունը ինչպես է հավաքվում, եթե աջ կողմից նայում ենք քաղաքային տարածքում Երևանում, մենք տեսնում ենք, որ վարորդը կամ տաքսի վարորդը խաղող է ուտում, այսինքն մենք փոքր դետալների միջոցով ենք կարողանում հավաքել եւ պատկերացում կազմել հայկական լեռնաշխարհի, հայկական լեռների մասին, որ պատահական չէ, որ ինքը խաղող է ուտում, եթե ասոցիատիվ, այսպես ասոցիատիվ կոդերն է միացնենք, ապա դա ըստ էության ալյուզիա է դեպի նաև հայկական գինին, կոնյակը եւ այլ, սա այստեղ մի քիչ մենք երևակայությանը նաև ինչ որ առումով զարկ ենք տալիս։ Եթե ուշադրություն դարձնենք ձախ կադրի վրա, որը որ վերցված է փաստորեն վերջը ֆիլմից, եթե մենք հիշում ենք այդ ֆիլմի մեջ չկան տարածական կոնկրետ ցուցիչներ, երբ որ գնացքով գնում են, հիմնականում այնպես է սարքված այդ ֆիլմը, որ որևէ կոնկրետ տարածության հետ կապ չունենա, բայց այնուամենայնիվ որոշակի դետալների միջոցով մենք պատկերացում ենք կազմում, որ գործ ունենք նաև հայերի հետ, հատկապես երևում է, երբ որ այս պոեզում այդ հայը նստած բրդուճ է սարքում, պանիրն է դնում եւ անպայման սոխը դնում է եւ լավաշի մեջ փաթաթում է որ ուտի, այսինքն մի փոքրիկ դետալներ եւ այնտեղ մի հետաքրքիր աղջնակ էլ կա, այսպես զեյթունանման աչքերով, որ մենք պատկերացում ենք կազմում, որ հայ ընտանիքի հետ գործ ունենք, դե իհարկե Փելեշյանն էլ է այստեղ ուրեմն հայտնվում, ինչն է հետաքրքիր, որ եթե այս փոքրիկ դետալները մենք հանենք եւ հայկականությունը չտեսնենք, ապա լրիվ վերազգային ուրեմն ֆիլմի հետ մենք գործ ունենք, որտեղ որ կոնկրետ որևէ մի ազգային ինքնության հետ չէ եւ ավելի շատ ուրեմն վերազգային, այսպես ասած, դետալներ է նշում։ Եթե փորձենք շարժվել առաջ, ապա մենքում Փելեշյանը մեծ ուշադրություն է դարձնում այս մեծ թաղմանը, ինչն է հետաքրքիր, որ թաղումը փաստորեն ցուցիչ է դառնում, որ այսքան մարդիկ հավաքվել են, դուրս են եկել հրապարակ եւ քաղաքով ուրեմն շրջում են, այսինքն այն մարդը, որ մահացել է, խոսքը Ավետիք Իսահակյանի մասին է, որ այս մարդը մահացել եւ պոեզիան անգամ կարեւոր էր եւ մեր ներքին ուրեմն ինքնության անհատական հիշողության եւ ինքնության մաս է, որ այսքան ժողովուրդ դուրս է եկել եւ ուրեմն մեծագույն պոետին ուրեմն ճանապարհում է, եթե մենք հարց ձևակերպենք, ունենք այսպիսի հարցերետորական ունենք այսպիսի մի պոետ, որ այդքան մեզ ուժեղ սոսնձում է եւ կապում է, որ այսքան ժողովուրդ դուրս կգա փողոց եւ ուրեմն կճանապարհի եւ հետաքրքիր դետալներով ուրեմն փորձում է հավաքել, ահա այս հատվածն է արդեն փաստագրական, որ ինչպիսին է եղել Իսահակյանի թաղումը, փորձենք նայել էլ հայկական ինքնության հետ կապված էլ ինչ դետալներ են հավաքվում, ուրեմն ճանապարհն է դեպի Եղեռն, այսինքն բուն ուրեմն համալիրը չկա, բայց կա ճանապարհը եւ լանդշաֆտը հաշվի առնելով մենք կարծես թե հասկանում ենք ու պատկերացնում ենք, որ գործ ունենք այստեղ նաեւ էլի խորհրդային միության տարիներին հայկական ինքնության կարևոր այսպես մի մասերի, որ խորհրդային միության տարիներին մենք կարող ենք ուրեմն նաեւ հիշել ուրեմն ցեղասպանությունը Այստեղ մի կարևոր դետալ էլ կա, երբ որ ցեղասպանության տարերը ներկայացվում են, աջ կողմի կադրը վերցրած է էլի մենք ֆիլմից, թռչուններն են բարձրանում եւ սա դառնում է մահացած մարդկանց հոգիների մետաֆորը, բայց այս նույն կադրը մենք տեսնում ենք նաեւ ուրեմն երկրագնդի բնակիչները փաստորեն էլի կադրի մեջ, բայց բոլորովին այլ ուրեմն համատեքստում Փելեշյանն այս առումով շատ հետաքրքիր է սարքում,
որ այս նույն կադրը տարբեր ուրեմն կոնտեքստներում լրիվ տարբեր իմաստներ ու նշանակություններ կարող են ունենալ, ինչով է սա պայմանավորված նախորդող եւ հաջորդող շղթաները փաստորեն մեծ ազդեցություն են ունենում, ինչպես օրինակ, եթե ավելի պարզ օրինակի վրա ցույց տանք լուսաֆորի, ասենք, դեղին գույնը իմաստը պայմանավորված է կարմիրի եւ կանաչի ուրեմն առկայությամբ։ Եթե կանաչը հանում ենք ու կարմիրը հանում ենք, այդ դեպքում դեղինը իր իմաստը կորցնում է։ Այսինքն շարակարգերի մեջ շատ մեծ նշանակություն ունեն նախորդող եւ հաջորդող կադրերը։ Եթե այստեղ ավելի շատ իդիլիական կոնկրետ աշխարհի բնակիչների մեջ իդիլիական դեռ այսպես ասած ներդաշնակությունը եւ խաղաղությունն է ենթադրում, ապա այս նույն կադրը աջ կողմի փելեշինական տեքստում ուրեմն մահացող մարդկանց ուրեմն մետաֆորն է, հոգիների այսպես ասած մետաֆորն է։ Ինքնության կարևոր նաև մասերից է, որ Խորհրդային Միության տարիներին այս միասնության շունչը կա, այնտեղ շատ մի հետաքրքիր դետալ կա, որ փաստորեն տեղի ունենում ավտովթար եւ բոլորը հավաքվում են, փորձում են օգնել, այսինքն այս ազգային բնավորության գիծը նույնպես դառնում է կարևոր ուրեմն ցուցիչներից մեկը։ Իհարկե այստեղ վերազգային պահն էլ կա, զուտ ուղղակի հետաքրքիր է, մարդը ուզում է տեսնել, թե ինչ է կատարվում, նաեւ այս մարդկային ուրեմն մղումներն էլ պետք է հաշվի առնենք, բայց այնուամենայնիվ սա ուրեմն հայկականության այս կոնտեքստի մեջ է դիտարկվում։ Իհարկե մեծ տեղ ու նշանակություն ունեն նաև ազգային ծեսերը, հատկապես մատաղը եւ մի հետաքրքիր զուգահեռների միջոցով է ներկայացնում, այսպես պարալելիզմը դառնում է կադրերի հիմնական ուրեմն կերտման ձևերից մեկը, որ երկու ասենք ակլոր, երկու բադ, երկու ոչխար, այստեղ ես մենակ սպիտակ ոչխարի նշեցի, սև ոչխարն էլ է այստեղ հայտնվում, եւ այս փոքր դետալների միջոցով այս մատաղի էլի, որը կապվում է քրիստոնեության հետ, եթե կարելի է նաեւ քրիստոնեությունից դուրս նաեւ դիտարկել, եւ անպայման ավելանում է այստեղ դհոլի, այսինքն երաշտական պահը դհոլի այսպես ազգային ուրեմն որպես ծես է ներկայացում եւ դրան գումարվում է նաեւ շարականը, այսինքն նաեւ քրիստոնեության տեսանկյունից էլ կարելի է սա դիտարկել։ Մյուս կադրերը, որ երևում է այդ մատաղի հետ կապված տանում են դեպի Սուրբ Էջմիածին, ինչպես տեսնում ենք կադրերի օրինակով, որ ոչ միայն հոգևորականն է շտապում դեպի Էջմիածնի տաճար, այլ նաև ոստիկանը, տատիկը, ծերերը, ինչպես նաև երիտասարդներ, այսինքն Խորհրդային Միության տարիներին քրիստոնեությունը կարծես թե հասարակության բոլոր խավերի ու շերտերի էլի ուրեմն կարևոր մասերից մեկն է, որը որ այդ ինքնության մաս է դիտարկում։ Էլի կանայք, էլի զուգահեռներով, եթե մենք նայում ենք, այսինքն այս պարալելիզմները զույգի գաղափարը թույլ տվեք այս, եթե շարակարգում դիտարկենք, այսինքն երկու հավը, երկու ոչխարը, երկու փաստորեն բադերը եւ մարդկանց զույգերը, ծերերը, կանայք, այսինքն սրանք բոլորը, որ ընդհանուր շարակարգի մեջ նաեւ սիմետրիայի ուրեմն տարրեր են եւ զգացողություն են առաջացնում։ Աջ կադրում մենք տեսնում ենք փաստորեն կնոջը, որը փաստորեն մոմավառության մոմ է վառել եւ նրա ակնոցում արտացոլվում են փաստորեն նաեւ ուրեմն եկեղեցում վառված մոմերը, այս առումով էլ է շատ հետաքրքիր, որ հին ու նորը եւ եթե ուշադրություն դարձնենք, ասենք 60-ականներին, թե այս կինը բավական այսպես մոդայիկ է հագնված եւ ուշադրություն դարձնենք նրա ականջողերի այսպես եւ ակնոցով սա արդեն ցույց է, որ մոդայիկ կինը նաեւ գալիս է եկեղեցի եւ քրիստոնեությունը նրա ուրեմն կարևոր մասերից մեկն է։ Իհարկե կարելի է դիտարկել այստեղ քննադատություն ինչ որ առումով, բայց սա շատ իմպլիցիտ ու թաքնված է եւ նախորդող կադրերը թույլ չեն տալիս այս թեման զարգացնելու եւ դրա բավարար փաստարկելիության օրենքը կարծես թե չի պահպանվում։ Եթե նայում եք ազգային ծեսերից նաև ուխտագնացության պահն է եւ ալյուզիաներն են աստվածաշնչյան տարբեր տեքստեր, որ գա ռուսին դրած, բարձրանում են դեպի սարը,
այստեղ աճ կադրի ներքևում, եթե մենք նայում ենք ժողովուրդը էլի բարձրանում է դեպի սար ու ուխտագնացության, որը կարևոր էլի ուրեմն ինքնության մասերից է։ Եթե մենք փորձենք միջանկյալ մի ամփոփում անենք ազգային մենքի մեջ, մենքում ինչպիսի ուրեմն բաղադրիչներ կային, ապա պետք է հայկական լեռնաշխարհը եւ լանդշաֆտը եւ արքետիպային, այսպես ասած, կառույցները պիտի դուրս բերենք, ուտելիքը, որը կարևոր նշանակություն ունի, այստեղ խաղողն է, մեծ թաղումն է, եղեռն է եւ ուրեմն հասարակական ալտրուիզմի եւ էմպաթիայի ուրեմն արկայությունն է, որ հայեր պատրաստ է միմյանց օգնելու եւ այդ ավտովատարի օրինակը շատ լավ ցույց է տալիս եւ ազգային կրոնական ծեսերն է, հավատալիքները, մատաղը, մոմավառությունը եւ ուխտագնացությունը։ Այժմ անցում կատարենք մյուս ուրեմն բլոկին քաղաքային հատվածին, որը այս հատվածը ավելի շատ հենց առնչվում է այս սեկցիայում հնչած նաև Երևանյան թեմային։ Հիշենք, որ այս մենքը նաև 2750-ամյակի ուրեմն համատեքստում է նաև ներկայացվում, մի քիչ ավելի ուշ, մեկ տարի ուշ։ Ամեն դեպքում քաղաքը Երևանը նույնպես այստեղ մենք տեսնում ենք, աջ կադրում, ձախ կադրում երևանյան փաստորեն պատկերն է եւ արանքներում, եթե ուշադրություն ենք դարձնում, ուրեմն կադրերում անընդհատ հանդիպում է մարդ, որ ձեռքը գցում է քարին եւ փորձում է ուրեմն բարձրացնել եւ այդ ընդհանուր շղթայի մեջ մենք տեսնում ենք, որ Երևանը սարքված է այդ հայկական լեռներից դուրս բերված բեկորներից, այսինքն սարերից մեր նյութի հիման վրա է, լանդշաֆտի բնական նյութի վրա է, որ կառուցվում է ուրեմն քաղաքը։ Սա երևում է նաեւ հետաքրքիր մի կադրել կա աջ կողմի ներքևում, որ այդ տղամարդը այսպես ատլետիկ կառուցվածքով անընդհատ այդ քարը եւ մի քանի անգամ ցուցադրվում է, որ այդ քարը բարձրացվում է եւ սարքում է, այսինքն քաղաքը սարքվել է մեծ ճիքի, մեծ ջանքերի նաեւ միջոցով ու շնորհիվ, այսինքն քաղաքը մարդկային մեծ ներուժի եւ պոտենցիալի ներդրման արդյունք ու հետևանք է, եւ սա հիշեցնում է այսպես ալյուզիաները, եթե մենք նայում ենք դեպի ուրեմն Տորքանգեղի, իհարկե ժամանակագրական առումով բնականաբար Տորքանգեղի արձանը ավելի ուշ է դրվել, բայց պատումը ակտիվ է եղել եւ դա կադրային մակարդակում ուրեմն բավականաչափ լավ կոդավորված ու ներկայացված է։ Երևում է նաեւ այս ֆիլմում ինդուստրիալ եւ տեխնոլոգիական խորհրդային ուրեմն Երևանը, դա հիմնականում այսպես ուրեմն անիվների միջոցով է տրվում, այսինքն գնացքների եւ ուրեմն շասիի փաստորեն ինքնաթիռների այս դետալների միջոցով ցուցադրում է, թե այդ տեխնոլոգիական զարգացումը ինչպես է եղել խորհրդային Երևանում եւ Հայաստանում։ Տեսնում ենք դետալներ քաղաքային ֆոնում, թե ինչպես է արդեն մեքենաները հայտնվում քաղաքում, այսինքն այդ խորհրդային միության ինդուստրիալիզացման արդյունքում ինչպես է փոխվում քաղաքի պատկերը։ Այստեղ հետաքրքիր մի դետալ կա, որ կադրերի արանքում Երևանը ներկայացնելու ընթացքում մենք տեսնում ենք հայտնվում է սպրդում այսպիսի մի կադր առյուծը վանդակի մեջ եւ ուրեմն սա նախորդում է, եթե մենք հաջորդում է այն կադրին եւ նախորդող ու հաջորդող կադրերի հետ բավականին վանդակը առյուծը վանդակի մեջ շատ լավ ուրեմն կապվում է։ Նախ տեսնում ենք, թե ինչպես է հայ բանվորը աշխատում, քռնած, տանջվում, տառապում է եւ այդ արանքում, այսինքն մի առյուծի պես կարծես թե այսպես պայքարում է, այսինքն համատեքստ տալիս է հնարավորություն, որ այսպեսի ուրեմն ենթադրություն անել, բայց միաժամանակ այս առյուծը վանդակի մեջ կապվում է ասոցիատիվ առումով մյուս ուրեմն դետալների մեջ, առյուծը վանդակի մեջ, ոնց որ կարծես թե մարդիկ էլ հայտնված է մեկ ուրիշ վանդակի մեքենաների մեջ, երկաթի այսպես ասած վանդակի մեջ։ Ես այստեղ փորձում եմ այսպիսի մի ձևակերպում անել, որ այնուամենայնիվ Փելեշյանը նաև կարծես թե հակասցիենտիստական այսպես մի ուրեմն նշումներ եւ ակցենտներ ունի, այնուամենայնիվ որ քաղաքի պատկերը փոխվում է, ինդուստրիալացումը բերում է որոշակի ուրեմն փոփոխությունների եւ դա երևում է մյուս ուրեմն հատվածում։ Իհարկե կա այստեղ նոստալգիան, հին
Երևանի եւ նոր Երևանի, այս հակադրությունն ենք մենք շատ հստակ ուրեմն տեսնում, դա երևում է երաշտական մակարդակում ուրեմն դուդուկի դհոլի եւ ձախից ուրեմն ձյու եւ այս կնոջ ու տղամարդիկ, որոնք որ կառքի մեջ նստած քաղաքով ուրեմն գնում են եւ դրանց հակադրված են ուրեմն մեքենաները, այսինքն նոր եւ խորհրդային Երևանը այս համատեքստում եւ նաեւ այս հակաստիենտիզմը ինչպես է դրսեւորվում Փելեշյանի այս գործի մեջ եւ որ այս ծուխը այս օդի աղտոտվածությունը շատ լավ ձևով ուրեմն ներկայացում է եւ այս ծուխը փաստորեն նստած վարորդի վրա է գնում եւ այդ ծուխը այնքան ծանր է լինում որ այդ վարորդը ֆիլմում եթե հիշում եք թողնում ու փախչում է այդ ծխից սա էլ փաստորեն էլի խորհրդային Հայաստանի եւ Երևանի ուրեմն էլի դետալներից մեկն է։ Ներկայացում է նաեւ տապը, խորհրդային, այսպես ասած տապը, ինչը առայսօր շարունակվում է, որ մարդիկ այսպես ծառերի տակ կանգնած են եւ այդ նաեւ ինչպես այդ զովացման համակարգը աշխատում, որ ջրում է եւ առայսօր այս մեխանիզմը մեզանում աշխատում է։ Մի պարադոքսալ բան եմ նկատում, որ մեզանում փաստորեն այդ մայթ եզրերից ոչ թե աղբահավաքում են, այլ այն խորհրդային միությունից մնացած մոդելն է։ Ջրցան մեքենաները այդ ցեխը հանում են դեպի մայթ եւ 2-3 ժամ երբ որ չորանում է, հետո այդ ուրեմն հավաքարարները այդ նույն ծրվածը նորից այդ աղբը լցնում են դեպի փողոց եւ այսպես մի շրջապտույտի ենք ըստ էության մենք տեսնում եւ ոչ թե ասենք այդ մեքենաները այդ ավազը ուրեմն հանում են որ մենք կարողանանք այդ շրջապտույտից դուրս գալ երևում է նաեւ խորհրդային միության տարիներին տրանսպորտը որ այսպես կախված սա արդեն իմ հիշողության մեջ ես 90-ականներն եմ հիշում, որ մարդիկ այսպես կախված է տրանսպորտից բարձրանում էին դեպի մասիվ, փաստորեն խորհրդային միության տարիներին նույնպես ընդունված է եւ առ այսօր քիչ թե շատ մի քիչ կարգավորվել է, տեսնում ենք նաեւ այս պահը նաեւ մեր ժամանակներում շատ հետաքրքիր մի դետալ կար մի գերմանացի մարդաբաններից մեկը Հայաստանի մասին գիրք էր գրել, հենց այդպես էլ վերնագրված էր Armenian եւ այդ գրքի առաջին էջը տիտուլն է էջը որ բացում էր մի հատ նկար էր դրված այսպես երթուղային էլի տաքսիներ դուռը փակված եւ մարդիկ կռացած կանգնած այդ տղամարդու շալվարի կեսն էլ այդպես իջեցված եւ այդ գերմաներենով Հայաստանի մասին եղած այդ ֆիլմը սկսվում էր այդ կադրով որ ասի գերմանացու ֆրեյմի մեջ ոչ մի կերպ չէր տեղավորում այս ինտիմ զոնայում ինչպես են հանրային տարածքում ինտիմ զոնայում մարդիկ ուրեմն տեղափոխվում եթե մենք փորձենք նայել այս մեծ տեղ է տրվում նաև ռեպատրիացիային եւ այս աղջնակը նորից այստեղ հայտնվում է եւ հուզականացումն է այստեղ շատ հետաքրքիր, այսինքն կադրերը ցույց են տալիս եւ այս ռեպատրիացիոն շրջանը էլի համադրվում են առաջին աշխարհամարտից եկող ուրեմն կադրերով եւ ուրեմն պայթյուններով, այսինքն պայթյունները դրանք ըստիության մատնացույց են անում դեպի առաջին աշխարհամարտի պատերազմը եւ աչից վերևի կադրերը ցույց են տալիս ուրեմն եղեռնը եւ ջարդը եւ ուրեմն նաեւ հոգեբանականացման պահն է այստեղ շատ կարեւոր, որ այսինքն եթե մենք նայում ենք ոչ խոսքային հաղորդակցման միջոցներով, այսինքն այս սարսափի պահը, լացի պահը եւ նույն տղամարդը տարբեր ռակուրսների կողմից, երբ որ մենք նայում ենք մի կողմից այսպես մտահոգություն կա եւ մյուս կողմից էլ ավելի խորը արդեն մտորում է այսպես ռեֆլեքսիվ դաշտ, այսինքն այս դետալները որքանով էր փելեշյանական վերաբերմունք ենք կարծես թե այստեղ մենք տեսնում ռեպատրիացիան ճիշտ էր, սխալ էր եւ այս առումով ես ուզում եմ մի անեկդոտ հիշել որ միանշանակ չի ընկալվել ու ընդունվել ռեպատրիացիայի այս ֆենոմենը այդ անեկդոտը հետեւյալի մասն է երբ որ հայրենադարձները գալիս են եւ իջնում են օդանավակայանում խնդրում են աշխատակիցների տվեք ինձ մի հատ քար որ ես բռնեմ ու պաչեմ եւ այդ աշխատակիցները կանգնած ասում են այս քարը մի քանի 2-3 ամիս հետո գլխովդ է տալու որ վերադարձել ես Հայաստան նույնիսկ այսպեսի հետաքրքիր այս ամբիվալենտ վիճակը փորձում է ներկայացնել եթե փորձեմ ամփոփել ապա ստացվում է որ մենք ֆիլմի օրինակով մենք տեսնում ենք որ կա երկու տարբերակ ներքին եւ արտաքին սպառման համար ուրեմն տարբերակներ շրջանակային կառույցն է
փոխվում, այսինքն սկիզբը եւ վերջը ակցենտները փոխվում են, կարծես թե հայ եւ խորհրդային հանդիսատեսի համար եւ դիտորդի համար ավելի հայկական տարբերակն է ներկայացվում, իսկ արևմտյանը ավելի շատ վերազգային այդ աղջնակի կադրը, այսինքն ավելի մեծ համատեքստի մեջ է դրվում առաջին համաշխարհային պատերազմի եւ այլն։ Եթե փորձենք նայել պատմական հիշողությունը, ինչպիսի ցուցիչներ է, հավատացյալ ժողովուրդն է, էջմիածինն է, պատարակն է, մատաղն է, ուխտագնացություններն են, մարդկանց հոսքն է դեպի եղեռն, կրակոցի ձայներն ենք մենք այստեղ լսում, կրակոցի տեսարանները, ցեղասպանությունը հիշեցնող եւ խորհրդային հիշողության ու ինքնության ցուցիչները, եթե մենք նայենք ժողովուրդը, որ փաստորեն պոեզիայի կրողներն է, գրականության կրողներն, Իսահակյանի թաղումը, Երևանը սարքված քարից, ինդուստրիալ փաստորեն Հայաստանը եւ Երևանը ապրանքային վագոն, անիվ եւ ինքնաթիռի անիվ, հայրենադարձություն, լաց, ուրախություն, գրկախառնություն Եվ եթե մենք փորձենք նայել, թե ինչպիսի հնարանքներ է օգտագործում, ինչպես Փելեշյանը կյանքում է քչախոս, այնպես էլ կադրերի եւ վիզուալ շարակարգերի կառուցման առումով է քչախոս եւ սեղմ ուրեմն խոսուն կադրերի միջոցով եւ ուրեմն դիստանցիոն հայես մոնտաժի շնորհիվ ինքը կարողանում է ուրեմն դնելով մեկը մյուսի կողքին շատ հետաքրքիր ուրեմն տեքստեր սարքել, որ եւ այստեղ կարելի է հիշել Հորացիուսի այն հայտնի արտահայտությունը, ասում է ինչ է պոեզիան, ասում պոեզիան այն է, երբ որ բառը դնում ես բառի կողքին եւ մեկը մյուսից զարմանում է։ Հիմա Փելեշյանը կարողանում է տարբեր կադրերը առաջին հայացքից ոչինչ չասող դնում է կողքի եւ այդ կադրը միգուց կադրից զարմանում է եւ ստեղծում է մի ուրեմն հետաքրքիր տեքստեր։ Պարալելիզմը նաեւ մեծ նշանակություն ունի, հավեր, բադեր, ոչխարներ, սև ու սպիտակ, մարդկանց եկեղեցի գնացող կանայք, ծերեր Եվ ուրեմն պարալելիզմը նաև երևում է հայրենադարձող մարդկանց, տեսարաններ, առաջին համաշխարհային պատերազմից եւ կարծես դա այստեղ ես կանգ առնեմ, եթե հարցեր լինեն, խնդրեմ, շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, հարցեր։ Խնդրեմ։ Շնորհակալություն, պարոն Սիմյան, ես վատ գիտեմ Փելեշյանին եւ հարցս ավելի շատ ձեր ելույթի շեշտադրումների մասին է։ Դուք ամբողջ ժամանակ օգտագործեցիք խորհրդային բառը։ Ես անդադ սպասում եի օրինակ 50-ական թվականներ, 60-ական ժամանակային ձևակերպում միշտ կար խորհրդայինը։ Եվ ձեր տված կադրերում եւ Փելեշյանի մենքի մեջ ես այդքան չտեսա խորհրդայինը։ Այնտեղ կա ժամանակ, կա դինամիկա, կա անկալում եւ երևի նաեւ մենք, չգիտեմ որքան մենք, որտեւ եթե օրինակ խորհրդայինը, ես չեմ ասում անպայման այսպես, աբստրահում եմ, եթե խորհրդայինը եկեղեցու հետ պիտի կապվեր, ինչ որ ձեւ պիտի երևար խորհրդային եւ եկեղեցի կամ կրոն խնդիրը։ Ձեր տված կադրերում չկա, ձեր տված կադրերում էթնիկական ինքնության որոշ դրսևորում է, որը խորհրդայինի հետ կապ չունի, բայց ձեր տեքստում դա խորհրդային է։ Սա Փելեշյանի ընկալումն է խորհրդայինի, թե Փելեշյանի ընկալման ձեր ներկայացումը խորհրդայինի։ Ուրիշ հարց, խնդրեմ աղաս։ Շնորհակալություն շատ հետաքրքիր ելույթի համար։ Հարցս մի կադրի է վերաբերում, մի սլայդի, այդտեղ որը առյուծը վանդակում էր ու զուգահեռ մարդիկ մեքենաներում։ Ես նկատեցի, որ այդ մեքենաները երկուսն էլ արտասահմանյան մեքենաներ էին, ոչ սովետական, ինչը որ այդ շրջանի համար շատ հազվադեպ հանդիպող երևույթ, այսինքն Հայաստանում արտասահմանյան մեքենա ունեցողներին Երևանում գիտեին ամբողջ քաղաքով, անվանապես։ Արդյոք այս պատահականությունն է, թե ինքը հենց մտածված ինչ-որ մի բան ուզեցել է ասի սրանով, էլի, եթե կա իհարկե բան, կարող է պատահականություն է, ես չգիտեմ։ Ուրիշ հարց։ Չկան։ Շնորհակալություն։
Մեկնաբանությունը վերջում ենք թողնում, թե կարող ենք հիմա հնչեցնել, կարող եմ հարցի ձևով լավ ձևակերպել, որովհետև շատ կադրերի մեջ իմ մոտ եւ ֆիլմը դիտելուց եւ ձեր մեկնաբանությունը լսելուց ներքին անհամաձայնություն կա մեկնաբանության հարցում, հա, ասենք, չգիտեմ, մատաղը ընկալել որպես քրիստոնեական, թե հակառակը ինքը փորձում է հակադրել քրիստոնեականը մատաղին, այնտեղ աղջնակի պատկերը, որը մենք գիտենք որպես կլիշեավորված պատկեր ցեղասպանության, որտեղ ցեղասպանության կադրերից վերցրած հայտնի պատկեր է, ինչի եք դուք պարտադիր այդ կադրը կապում մեկնաբանում որպես ռեպատրիացիա խորհրդանշող կադր եւ այլն, բազմաթիվ այլ այդ տիպի բաներ կան եւ ուզում եմ հասկանամ այս ձեր մեկնաբանությունների հիմնավորումը ինչի վրա են հիմնված, ուղղակի ձեր զգացողության վրա է, թե միգուցե Փելեշյանի հետ ինտերվյու եք արել կամ ինչ որ այլ հղումներ ունեք, որը կհաստատի հենց ձեր մեկնաբանությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հիմա կարծեմ իմ հերթն է խոսելու, հա։ Շնորհակալություն եմ, երեք զեկուցում ունեցանք, երկուսը գրական տեքստերի մասին, առաջինը Երևան վեպի մասին, Մկրտիչ Արմենի, երկրորդը Անդրեյ Բիտովի Հայաստանի դասերը գրքի մասին եւ երրորդ ուրեմն նույնպես ինչ որ չափով Երևանի մասին, ցավոք, ամեն ինչ Երևանի մասին, միշտ անարդար։ Առաջին իմ դիտողությունները ստացվել է այնպես, որ ես երեք թեմայի մասին էլ հոդվածներ ունեմ գրած, երևի պատահաբար են ինձ ընտրել որպես նիստը վարող, կարող եմ որոշ բաներ անել, դիտողություններ անել իմ կողմից։ Առաջինը Մկրտիչ Արմենի վեպի մասին կարող եմ ասել, որ վեպը գրված է 25 տարեկան երիտասարդ մարդու կողմից, Եվ իմ կարծիքով դա կարևոր նշանակություն է ունեցել, որովհետև վեպում շատ բաներ լավ հասկացված չեն հեղինակի կողմից։ Ուրեմն դրանցից մեկը այդ իմ կարծիքով ուրեմն ես հարցը կարող եմ ուղղել նաև զեկուցողին, որպես հարցի տեսքով, այդ արևելք-արևմուտք հակադրությունը արդյոք որևէ կապ ունի ճարտարապետական հակադրության հետ կոնստրուկտիվիստների եւ Թամանյանի։ Եթե այո, ուրեմն Թամանյանի ճարտարապետությունը պետք է համարել արևելյան, հազիվ թե։ Ահա այսպիսի հակասություն գրքի եւ իրականության, ուրեմն իրական պատմության միջև։ Երկրորդ հարցը վերաբերում է ուրեմն գրքի գրաքննված լինելուն։ Շատ հետաքրքրական է, որ 30-ականներին գիրքը գրաքննվում է, իսկ 60-ականներին նրա հինգհատորյակի մեջ չի մտնում, զեկուցման մեջ մեկնաբանվեց, որ հեղինակը չի մտցրել, ես վստահ եմ, որ դա գրաքննվել է երկրորդ անգամ, չի մտել, որովհետև հակազգայնական էր, 30-ականներին վեպը մեղադրվում է ազգայնական լինելու համար, 60-ականներին ազգայնական չլինելու համար, իմ կարծիքով, սա իմ մեկնաբանությունն է, որ գուցե հետաքրքիր եւ կարելի է ուրեմն դրա մասին ուրեմն լրացուցիչ մեկնաբանություններ անել զեկուցողի կողմից եւ դարձյալ այդ նման հարց հնչեց, ես նույնպես կարող եմ դրա այդ մեկնաբանություն անել, որ Բրունո Լատուրի տեսությունը այստեղ այնքան էլ հիմնավորված չի, իմ կարծիքով լավ հիմնավորված չի, ես կգերադասեի մեկնաբանել 20-ական թվականների այդ բանով, այն ինչ որ անգլերեն կոչվում է environmental determinism, այսինքն շրջավայրային, միջավայրային դետերմինիզմ, այսինքն անհատների ինքնությունների կառուցումը միջավայրի նկարագրությամբ, միջավայրի լավ մանրամասն ազգագրական նկարագրությամբ։ Ինձ թվում է նման մեկնաբանությունը Մկրտիչ Արմենի վեպի համար ավելի տեղին է, քան Բրունո Լատուրի տեսությանը դիմելը, բայց սա բան է, հեպանցիկ դիտարկում է։ Երկրորդը ուրեմն երկրորդ զեկուցումը Քնար Աբրահամյանի Բիտովի վեպի մասին է, վեպի մի ասպեկտի մասին, կարծում եմ, որ Բիտովի քննադատությունը, որը արդարացիորեն նկատվեց, որ ուղղված է խորհրդային գաղափարախոսության դեմ, խորհրդային քաղաքի խորհրդային ընկալման, հղացման մեջ, բայց միևնույն ժամանակ այն ուղղված է քաղաքի ազգայնական ընկալման մեջ, պետք է
իմանալ, որ 60-ականներին Երևանը հայկական արդիականության խորհրդանիշն էր եւ Երևանի այդ քննադատությունը նրա արդիական դառնալու լինելու քննադատությունը միևնույն ժամանակ 60-ական թվականների հայկական ազգայնական ինքնագիտակցության դեմ ուղղված ուրեմն քննադատություն է եւ երկրորդ հարցը, որ իսկ կուզենայի ընդգծել, օրիենտալիզմի հարցն է, որի շուրջ նույնպես հարցեր եղան էկզոտիկականացման տեսանկյունից։ Ես այդ մասին գրել եմ, ուղղակի կարճ ասեմ այդ իմ թեզը, որ կարծում եմ, որ այստեղ կարևոր է ընդգծել, այն է, որ Բիտովը շարունակում է այո ռուսական գրական օրիենտալիզմի ավանդույթը, որը սկսում է Պուշկինով եւ 30-ական թվականներին շարունակում է Օսիպ Մանդելշտամով եւ Բելիով եւ 60-ական թվականներին ուրիշ հեղինակներ կան Վասիլի Գրոսմանը, Կարապչեևսկին եւ ուրեմն Անդրեյ Բիտովը։ Եվ Անդրեյ Բիտովի այդ ամփոփիչ ժեստը, որ նա ամեն կերպ զգացնում է, որ նա տեղյակ է այդ օրիենտալիստական բանին, ռուսական գրականության մեջ առկա այդ շերտին։ Մանդելշտամի մասին էլ այնտեղ խաղում կա, եւ ուրեմն Պուշկինի մասին էլ հստակ խաղումներ կան, եւ գիրքը նրա ժողովածուներից մեկը կոչվում է Կավկասկի պլեննիկ, Կովկասի եւ գրքի մեջ էլ այդպիսի գլուխ կա։ Ուրեմն ինձ թվում է, որ օրիենտալիզմի հարցը նույնպես հետաքրքրական է եւ կարելի է հավելյալ ուրեմն հետազոտություն կատարել։ Վերջապես Տիգրան Սիմյանի զեկուցում Փելեշյանի ֆիլմերի մասին ինձ համար այստեղ հետաքրքիր կլիներ առասարակ որքան որ ես հիշում եմ Փելեշյանը ինքը շատ հակված չէր իր աշխատանքը իր գործերը այդպես նեղ ազգային բանի մեջ տեսնելու ավելի շատ նա սովորաբար խոսում էր հենց վերազգային բաների մասին թեմաների կամ գաղափարների մասին եւ ինձ մոտ հարց է առաջանում թե չգիտեմ ինչպես կպատասխանի պարոն Սիմյանը թե արդյոք Փելեշյանը ավելի շուտ հայկական ինքնության որոշակի գոյություն ունեցող տարրեր մտցնում էր իր ֆիլմի մեջ եւ դրանով արտահայտում այդ գոյություն ունեցող ինքնությունը թե խոսում էր թե փորձում էր կառուցել այդ ինքնությունը որը ըստ երևույթին այդ տարիներին դեռ գոյություն չուներ կամ նա կարծում էր որ դեռ գոյություն չունի կամ նա կարծում էր որ խորհրդայինի այդ համամարտկայինի եւ ազգայինի այդ խառնուրդի մեջ այդ ինքնությունը ճգնաժամ ունի կամ կայանալու դժվարություն ունի ինձ համար այս հարցը անորոշ է իմ կարծիքով կարելի է դրա մասին խոսել եւ այո բանի մասին ազգայինի մասին եւս մի դիտողություն եւ ես վերջացնեմ ինչն է կինոն դարձնում ազգային ինչն է ֆիլմը դարձնում ազգային արդյոք խաղող ուտելը հերիք է որպեսզի ֆիլմը դառնա ազգային կամ այդ տեսակ ազգային այսպես կոչված տարրերը այն դեպքում երբ որ ասենք հասկանալի է որ այդ դիստանցիոն մոնտաժի տեսությունը լրիվ սովետական խորհրդային մոնտաժի հիմքի վրա ստեղծված բան է պրակտիկա է գործունեություն է տեսություն է այսինքն մոնտաժի տեսությունը ինքը ազգային չի եթե փնտրենք արմատները, այսինքն Ձիգավերտովից եւ ուրեմն մյուսներից եկող այդ ավանդույթը, այո, ոչ մի ազգային բան չկա այդ մոնտաժի սկզբունքի մեջ։ Մեկ, երկրորդ ուրեմն Փելեշյանի ֆիլմերի շատերը ստեղծվել են ոչ Հայաստանում։ Ասենք Աբիտացիլի ֆիլմը ստեղծվել է, եթե չեմ սխալվում, Բելարուսիայում, մեր դարը ստեղծվել է Մոսկվայում, Ռուսաստանում։ Փելեշյանը ինքը ռուսախոս էր, առանձնապես այդպես հայկական ինքնության բաներով, որքան ես շփվել եմ, առիթ եմ ունեցել շփվել, այդքան վարված չէր ազգային բաներով։ Ինձ համար լրացուցիչ բանի կարիք կա այդ ազգային բանի մեջ տեղավորելու համար բանի Փելեշյանի ֆիլմերը այսքան շնորհակալություն Շնորհակալություն հարցերի ու դիտարկումների համար հա Ես ինչքան ժամանակ ունեմ Շատ լավ։ Թերևս սկսեմ դիտարկումներից։
Ուրեմն այո, արևելք եւ արևմուտք, թեև վեպում միայն արևելք եւ արևմուտքը նշվում, բայց իրականում այդ ամբողջ բառապաշարը, այս ճարտարապետների, միմյանց քննադատելու վեճերի եւ այլն, իրականում հենց այդ ժամանակաշրջանի 20-ականների, 30-ականների սկզբի ճարտարապետական բանավեճերն են, կոնստրուկտիվիստների եւ նեոկլասիցիստների միջև։ Բայց հետաքրքիրը որն է, որ իրականում կարելի ասել Արմենը իր այս վեպով խառնում է ամբողջ քարտերը։ Այս արևելքը պաշտպանող ճարտարապետը, արշակը, իրականում իր ամբողջ բառապաշարը հենց այդ նեոկլասիցիստական ճարտարապետության բառապաշարն է։ Այն ինչը որ արդեն տվյալ ժամանակ դարձել էր ֆավորիտը իշխող կուսակցության, այսինքն նորից իրենք նայում էին դեպի արևմուտք, արևմտյան ճարտարապետությանը, բայց հունահռոմեական ոճի եւ քննադատում էին կոնստրուկտիվիստներին։ Ու այն քննադատությունը, որ կարդում ենք Արշակի խոսքում, ուղղված իր հակառակորդին, որը ներկայանում է որպես արևմտյան ճարտարապետ, դա կոնստրուկտիվիզմին վերաբերող քննադատությունն է։ Բայց վեպը, այսպես ասած, անհարմար է դառնում այն առումով, որպես պրոպագանդիստական գործիք, որ այդ արևելքի անունից հանդես եկողն է, որ ոնց որ հիմնական գիծն է առաջ տանում, իսկ արևելքը նաև այս շրջանում, սովետական բանում, դիսկուրսում պիտի լինի այդ քաղաքակրթվողը, պիտի լինի լուսավորվողը, չգիտեմ, զարգացողը եւ այլն։ Ու այդ առումով մի տեսակ դառնում է անհարմար։ Այո, մի կողմից ստացվում է, որ կերպարը Թամանյանին է, այսպես ասած, հղում անում, հաշվի առնելով նաև Թամանյանի անձնական փորձը, Իրանում օրինակ ինչ որ շրջան անցկացրած լինելը եւ այս կերպարի անընդհատ այդ իրանական անցյալը հիշելը Երևանի, բայց մյուս կողմից էլ նաև Թամանյանը չի, հենց էսա ոնց որ վեպի ու գրականության երևի կախարդանքը, որ չի կոնկրետացնում ինքը, այսինքն դու անդադ հնարավորություն ունես որպես ընթերցող մեկնաբանություններ անելու եւ նորից հղում անելով այդ բանին հոդվածին իր, այնտեղ ինքը խոսում է դրա մասին, որ գրականությունը պիտի թույլ տա, վեպը պիտի թույլ տա ընթերցողին մեկնաբանություններ անելու եւ ասում եմ ես գրում եմ հենց այն մի ոճով, փորձում եմ գտնել մի հատ ռեալիզմի մի տեսակ, որը որ կդրթի ընթերցողին մեկնաբանելու։ Իհարկե սրանով էլ է, ինքը հակադրվում հետո սոցռեալիզմին։ Այստեղ երևի կանգ առնեմ այդ, եւ արևելք արևմուտք այս վեճը, էլի հղվելով մյուս հարցերին, այո, ինքը թե հայկական իրականության կամ չգիտեմ հայ ինքնության համար կարևոր մի բան է, եւ թե ինչ որ առումով, այսպես ասած, հայելապատկերն է նույն ռուսական իմպերիայի դիսկուրսների, որը որ իրեն դիրքավորում է մի կողմից արևելք կամ արևելքի եւ արևմուտքի մեջտեղում ընկած մի բան, որ այդ երկուսը միավորում է, նույնը անում են, ոնց որ նույնը անում է այս վեպը եւ նույնը շատ հաճախ արվում է հայ իրականության մեջ, որ արևելքի եւ արևմուտքի միջև կամուրջ ենք մենք։ Այսինքն սա նորույթ չէր ըստ էության վեպի առումով ու երևի, չգիտեմ, 1880-ականներից ձևավորված այդ ռուսական օրիենտալիստական դպրոցի, Ռոզենի արած ամբողջ նաև աշխատանքի արդյունքն է, որ այս դիսկուրսները տարածվում էին, Վերատոլցը այդ ռուսական օրիենտալիզմի քննադատներից մեկը սրա մասին խոսում է բավական երկար, որ
Սովետը, ոնց որ ասած, վերցրեց այդ իմպերիալիստական Ռուսաստանի քաղաքականությունը իր արևելքը քաղաքակրթելու։ Սկզբում իհարկե ինչ-որ շրջան իրենք քննադատեցին դա, անվանեցին օրիենտալիզմ, այսինքն այն միջոցները ինչով որ արևմուտքը փորձում էր մոտենալ արևելքին, նույն Սովետը հենց սկզբում քննադատում էր, բայց հետո նորից վերադարձան այդ նույն քաղաքականությանը։ Որպեսզի խմբավորեմ հարցերը, Գայանեի, Ալեքսանդրի եւ Էջեմի հարցերը ինձ թվում է կարողանամ իրար հետ կապել։ Հա, ցանկացած վեպում էլ կա, գտնում ենք նյութական միջավայրի նկարագրություն, բայց ինձ համար կարևոր էր այստեղ, այսինքն ես ինչու ոնց որ լատուրը ինձ մղեց մտածելու վեպի մասին եւս մեկ անգամ, ձևը, այսինքն ինչ հնարանքներով է արվում եւ ինչ զգացողություն է արթնացնում ընթերցողի մեջ այդ առարկայական աշխարհի նկարագրությունը, ու այդ առումով գուցե այո, կարելի է ասել, որ վեպը նաև ֆորմալիստական այդ մեթոդն է օգտագործում, այսպես ասած, օտարացումի, estrangement կոչվածը, երբ որ առարկաները, երևույթները նոր հայացքով են ներկայանում, այսինքն թույլ են տալիս ընթերցողին տեսնել իրանց օտարացած կերպով, որ ոնց որ մի տեսակ օտար են, դու չես ճանաչում իրանց։ Ու այդ առումով ոնց որ ձևավորվում է նոր զգացողություն, նոր հայացք ոչ մարդկային աշխարհին, այսպես ասած։ Դրա համար եմ ես ասում, որ այս վեպը մի տեսակ հարմար օրինակ է հասկանալու այն, ինչ որ ասում է լատուրը, ու այդ առումով կարծում եմ, որ չէ, հեղնար աղբյուրի միջի աղբյուրը, այսպես ասած, չունի այդ նույն այդ ֆունկցիան չի կարողանում կատարել, որովհետև իրեն արդեն իսկ վերագրված է մի հատ կոնկրետ սոցիալական արժեք։ Այն ինչը որ ոնց որ լատուրը նկարագրում, ասում է, որ չէ, առարկաները դրանք բան չեն, միայն ինչ-որ կոնկրետ սոցիալական արժեք ներկայացնելու, սոցիալական ինչ-որ իմաստներ վերագրելու համար տենց երևույթներ չեն, կամ ֆոն չեն, այլ իրանք ավելի տենց երկդիմի բաներ են, որ իրանց հնարավոր է նաև տարբեր կոնտեքստներում տարբեր կերպ տեսնել իրանց հարաբերությունները։ Այդ առումով է ինձ հետաքրքրել այս տեսության ու վեպի հարաբերությունը, որը կարող է նաև վիճելի լինի, ես ինքս էլ դեռ կասկածում եմ սրա վրա, բայց ինձ համար ուղղակի մեթոդ է, մեթոդներից մեկն է, գուցե նաև մտածելու, որովհետև խորհրդային իրականության մասին մեր խոսելը գուցե իմ անձնական, նաև մի հատ պրոբլեմ ունի, որ մենք ոնց որ շարունակենք նույն իներցիայով, նույն լեզվամթերքով խոսելու, ու ցանկացած տեսության, երբ որ ես դիմում եմ, ես փորձում եմ նաև այդ լեզուն կոտրել, փորձում եմ նաև ինչ-որ կերպ այլ հայացք բացել իմ մեջ, որովհետև ես էլ նույն այս սովետական դպրոցի, այսպես ասած, արտադրանքն եմ, ու դրա համար սա փորձառություն է ինչ-որ առումով։ Բնության հետ կապված հարցը կար, առաջին հարցը Դավիթի, թե ինչ դեր ունի բնությունը Երևան վեպում, էլի հետաքրքիր է, որ մի կողմից ինքը այդ այգի քաղաքի ոնց որ գաղափարն է, որը էլի շատ հայտնի ժամանակին շրջանառվող գաղափար է եւ դա է փորձում իրագործել, բայց մյուս կողմից նաեւ նկարագրում է հենց Երևան քաղաքի այդ այգիները, խաղողի այգիները, որոնք որ պիտի վերածվեն, որոնք որ պիտի վերածվեն նոր ուրբան տարածության եւ կա դրանց հանդեպ այդ բանը վերաբերմունքը, չգիտեմ, դրանց հանդեպ այդ ցավը, ասենց ասած, որ այդ այգիները պիտի, չգիտեմ, կտրվեն կամ վերածվեն փողոցների, այդ առումով բնությունը կա քաղաքում։ Մազմանյան-Թամանյան կապը, հարց կար այսպիսի, վեպի բառապաշարից ես հասկանում եմ, որ ինքը շատ լավ ծանոթ է եղել
ժամանակի այդ քննադատություններին։ Նույն այն, որ օրինակ վեպում խոսում է գեղեցկության մասին։ Գեղեցկությունը էլի էս 30-ականներին մի հատ բան է, որ մուտք է գործում դիսկուրս, այսպես ասած, հա, որ շատ կարևոր է գեղեցկությունը եւ սկսում են քննադատել ֆորմալիստներին նրա համար, որ օրինակ ֆասադներ չեն կառուցում իրանք, որ չունեն բաները շենքերը չունեն ճակատներ, չունեն ինչ-որ դեմք եւ այլն, ու այս ամբողջ բառապաշարը կա վեպում։ Շատ ակնհայտ է, որ ինքը ծանոթ է այդ ժամանակի քննադատություններին, թերևս նաև ծանոթ է ճարտարապետներին։ Օրինակ իր հենց գործում դատական, հա, երբ որ մայրը բողոքարկում է 45 թվականին է ոնց որ, դիմում ունի Կարո Հալաբյանին։ Այդտեղ ես մտածել եմ, որ գուցե նաև ծանոթ են եղել եւ հնարավոր է նաև այս միջոցները օգտագործելով, հա, որդուն ազատելու համար ինչ որ դեր խաղացել է։ Ինչ հարցնեի։ Ինչ հարաբերության մեջ է այսօրվա քննարկումներում վեպը, ինձ թվում է բավական ակտիվորեն օգտագործվում է, գոնե օրինակ Տիգրան Ամիրյանի, հա, բոլոր պրոյեկտներում ես տեսնում եմ, որտեղ որ ինքը անդադ փորձում է քննարկել, հա, Երևանի այդ վերակառուցման պրոյեկտները, որոնք որ քանդում են ինչ-որ տարածքներ, ջենտրիֆիկացիայի են ենթարկվում, ինքը միշտ ունի այդ գրքերում իր Երևան վեպից ինչ-որ հատվածներ, թերևս հենց այն պատճառով, որ վեպը թեև ուրիշ իրականություն է ներկայացնում, բայց այնուամենայնիվ էլի այդ քանդելու եւ կառուցելու մասին զրույցն է, որը այսօր ակտիվ է եւ դա չենք կարող անտեսել։ Բացեմ թողնում ինչ-որ հարց, թե չէ։ Երևի այսքանը, մերսի։ Thank you everybody for your questions. I guess I'll just address them in the order they were raised. So the question about nostalgia versus privilege. Yes, I agree that people who live a comfortable life usually struggle with nostalgia, but at the same time in the story, in Avagyan's story, it is the old grandpa who lives in Kond and has never had a life in a urban environment. He's the one who is already feeling nostalgic about the ruins being modernized and urbanized, right? So I think it can go both ways. It's not necessarily you have to have seen the modern world to feel nostalgic of the pre-modern world, so-called. As to the second question that you raised about that the critique of Tsarist Russia was a prominent narrative in the Soviet discourse, yes, most certainly it was, but I think where Bitov goes beyond the critique is by acknowledging that the Soviet Union was also continuing the agenda of imperial Russia, right? So in the Soviet discourse, the Soviet Union was anti-imperial, anti-colonizing, right? But Bitov is very carefully hinting at the fact that the Soviet Union was also imperial. And when he sends a copy of the book to his friends, he adds it's a book of journeys around the empire, right? So this is what's new and where he goes beyond. The question of Russian chauvinism and how Bitov relates to other 19th century Russian authors. Yes, so this is where we get into those questions of exoticism and Orientalism. I think what he's struggling with and what many other people, not necessarily, like even like us common people who are raised in Soviet and post-Soviet spaces, I think there is we're facing these competing imperatives, right? You can be
somewhat chauvinist and orientalist, but at the same time be against those things. So I think that's the clash is what we see in this account, in this travelogue, right? That maybe we haven't seen before. When he answers the question, if he's Russian, he says yes, but at the same time, his ethnicity is not fully Russian, right? He has German blood, he has Circassian blood, and I think this is where we again see the conflict between ethnicity and nationality, right? That was something that was not fully solved during the Soviet times. You could claim nationality in your passport, and you would put a single nationality even if you had mixed ethnicity, right? So I think that's where we see that, yeah, absolutely the travelogue is very exoticizing, it's very orientalizing, and some of the other parts that I didn't cover, like his encounter with the Armenian girl, I think her name was Alita, if anybody remembers, I think there's Alita. So he does speak, sometimes he even uses very racializing, orientalizing language about the Armenians. So in that sense, he is continuing that legacy of 19th century Russian imperial travelogues. But like I said, at the same time, I think we see something new here. What else? Yeah, I guess the last thing I'll say is that all of this is to say that the main thing that I think I take away from this work is that it really shows the failure of this idea of a Soviet homeland, right? He's supposed to feel at home because he is within the boundaries of the Soviet Union, but nothing feels at home, as you were saying, right? He feels very uncomfortable, he is sick, he doesn't recognize the language, even the way the book begins with just him seeing the Armenian alphabet, right, as something so foreign to him, so uncomfortable. All of this is showing that this a grand plan to create a common Soviet Union that would feel like home to all of the different people inhabiting the Soviet Union was just a massive failure. So maybe that was not news to all of us that the project was a failure, but I think that's what I read in the book. And I think it was more or less, I would say it was pretty daring to acknowledge it in the early 60s that, you know, this idea failed. Thank you. Եթե թույլ տաք, շնորհակալություն հարցերի համար։ Ինչ վերաբերում է Տիկին Խառատյանի այն դիտարկմանը, որ խորհրդային ինքնությունը կա թե չկա, ես երևի լավ չեմ ձևակերպել հարցը, խորհրդային ժամանակաշրջանը կա եւ ինքնությունը վեպում ֆիլմում ըստեյության մենք չենք տեսնում, ժամանակաշրջանը կա եւ դա հիմնականում ինդուստրիալ ժամանակաշրջան է, բայց խորհրդային միության այդ խորհրդային միությունում ապրող հայերի մոտ ներկայացվում է ազգային ինքնության ուրեմն տարրերը սրա հետ կապված։ Երկրորդը վերաբերում էր պարոն Թադևոսյանի այն հարցին, որ այդ արտասահմանյան մեքենաները ինչ որ հատուկ կոդավորում ունեն, թե չունեն, այս պահին ես զերծ կմնամ որևէ մեկնաբանությունից, քանի որ ծանոթ չեմ Փելեշյանը քչախոսը եւ այս առիթներով ինչ կան որ նայել եմ, չեմ հանդիպել սրա հետ կապված որևէ մեկնաբանություն, ինձ մնում է երևի թե նայել նրա հուշերը, որը վերջերս տպագրվել է, եթե հուշերում գտնեմ այդ հարցի պատասխանը անպայման կիսվեմ ձեզ հետ, իսկ այս պահի դրությամբ ուրեմն փաստորեն ուղղակի կնշեմ, որ Երևանում ոչ միայն խորհրդային միության մեքենաներ էին, այլ նաև տարբեր ազգերի, այսինքն ինչ որ ձևով կապ կար, նաև որ դրսից մեքենաներ էին գալ։ Ինչ վերաբերում է Տիկին Շագոյանի դիտարկման այդ մատաղի հետ, այսինքն մատաղը ըստ էության, եթե մենք նայում ենք մի կողմից տանում է դեպի հետանոսություն, մյուս կողմից քրիստոնեական մեկնաբանությունը դեպի սիրո ճաշ, այսինքն զոհաբերելու իմաստ չկա, Քրիստոս զոհաբերվել է, այսինքն մենք աղորդնում ենք, դնում ենք կենդանու բերան, մորթում ենք եւ բաժանում ենք ուղակի ժողովրդին, այսինքն սիրո ճաշի գաղափարը կա, երկուսն էլ մենք տեսնում ենք նայած թե որը կարելի է մեկնաբանել։ Ինչ վերաբերում է աղջնակի այդ տեսարանին որքանով է, հիմա խոսքային մեկնաբանություն
չկա, այսինքն ես հատուկ հարցազրույց չեմ անցկացել, բայց զուտ տեքստը, որ շարակարգային տեսանկյունից նայում ես, քանի որ խոսքային մեկնաբանություն չկա, թե ռեպատրիացիա է, թե ինչ է ներկայացում, այդ հայտնի կադրերի միջոցով թեման է բացում, որ մենք հասկանանք, թե այս մարդիկ որտեղից են գալիս եւ որն է եղել պատճառը, ոնց որ ասած գնում է դեպի անցյալ այդ կադրի միջոցով, որ հասկանանք, թե այդ գրկախառնումները եւ ռեպատրիացիան փաստորեն ստացվում է հետևանքը, այսինքն դրա հետ է կապված, որ կապը լինի վիզուալ առումով։ Ինչ վերաբերում է պարոն Բայադյանի այն դիտարկմանը, իհարկե ես այստեղ ավելի շատ ոչ թե փնտրում էի զուտ միայն ազգայինը, նրա մոտ եւ ազգայինը կա եւ վերազգայինը կա, ուղղակի մենքի օրինակով ես փորձեցի նայելու ցույց տալ այդ դետալների միջոցով, որ ոնց են դրսևորում ազգային տարրերը եւ ազգային այսպես ինքնության դրսևորումները։ Ինչ վերաբերում է այն կետին, որ սա վերջ, ես կարող եմ այսպես ձևակերպել, ինչ վերաբերում է տեքստի մեջ, թե ինքը ինչն է հիշում եւ ինչն է համարում ազգային, երևի թե այս առումով իր մոտեցումները էսենցիալիստական է, բայց այն ֆիլմը, որը մենք նայում ենք, թե ինքը ինչ է հիշում, երևի այդ տեքստը կարող, վիզուալ տեքստը կարող է գործառնել հասարակական մշակութային համատեքստում որպես կոնստրուկտիվիստական արդեն, որպես մոտեցում, իսկ ինչ վերաբերում էր զուտ թեմայի առումով եւ նույնիսկ կարելի ասել, որ այս դիստանցիոն, փաստորեն մոնտաժի առումով, որ Ձիգա Վերտովին են վերագրում, Այզենշտայնին են վերագրում, ըստ էության գրականության մեջ սա վաղուց կար։ Եթե մենք վերցնենք Հեմինգուեյի, ասենք Կատուն անձրևի տակ պատմվածքը, որ նայենք, թե այդ նույն թեման մի քանի անգամ, ասենք այդ կատուն, որ անընդհատ պատումի ընթացքում կրկնվում է, իրավիճակային սիմվոլ է դառնում եւ այս մոդելը ըստ էության նաեւ Փելեշյան ուղակի կինոլեզվում կիրառում է, բայց գրականության մեջ եղել է իրարից հեռու դնող ուրեմն կադրերն են եւ այդ կամուրջների միջոցով փաստորեն դա դառնում է լայթմոտիվ կամ լեյթմոտիվ եւ այդ լեյթմոտիվի միջոցով փաստորեն ուրեմն դուրս են գալիս ուրեմն այդ սիմվոլները եւ սկսում են խոսել։ Այսքանը, շնորհակալություն դիտարկումների համար, ձևակերպումներում կլինեմ ուշադիր եւ զգույշ, շնորհակալություն։ Կարծեք թե վերջացրինք բարեհաջող։ Ճիշտ ժամին, ուղիղ ոնց որ նշված էր։ Այդպես հաճախ չի պատահում։ Հենց որ կարող ենք իջնենք ընդմիջմանը։ Բայց մոնդել գա որ 25 րոպե ցածկված է ուշադրություն չունիք, որ առաջին երույթը ավարտում է ամս։ Այո, մենք երեք դա նկատել ենք եւ հաշվի ենք առել, որ առաջին նիստը միշտ ուշացումով ենք սկսում եւ պատասխաններն ու հարցերը ավելի շատ են, քան մենք ենթադրում ենք եւ ուղիղ ճիշտ ժամին կարողացանք ավարտել։ Այդ բանով հանդերձ շատ դրանով հետաքրքիր, շնորհակալություն։
сказала, что это просто авария из-за неосторожного вождения или чего-то там еще. Но, честно говоря, сидеть сейчас здесь, играть в детектива и распутывать свой рюкзак — не лучшая идея. Операция «Единство». Так ее Дасти назвал. Это может быть что угодно. Дасти сказал, что с тобой переходит черту, убивая невинных граждан. Это его. И что он пришел ко мне со своих статей из-за моих статей о Софии Флорес. Не вижу сядя. Флорес была невинной граждан, которую случайно сбила машина. Или это было не случайно? Значит, ты думаешь, что ее убила ФБР, и это Дасти назвал перейти черту? Возможно. Если твои предположения верны, и ситуация реально такова, это может уничтожить верхушку ФБР. И должно. Ты же понимаешь, если ты права, и мы допустим ошибку, мы обе можем закончить. И Настя, и, возможно, ты. И еще не передумал. Добрый день, пожалуйста, проверьте. Добрый день, пожалуйста. Мне очень жаль, мистер Блок, но ваша внучка больше не ходит в нашу школу. С каких пор? Уже несколько дней. Ее мать сказала, куда они переезжают. Нет. Но ее школьные документы, их нужно было куда-то передать. Запроса не было. Я не знаю, что случилось. Вообще-то, обычно нас предупреждают. Когда Аманда уволилась из больницы. Нет, все в порядке. Когда мы в последний раз слышали о Наталье? Нет, Аманда, когда моя дочь уволилась? Когда мы в последний раз слышали о Наталье? Есть идеи, где они могут быть? Кто там? Все хорошо. Это Павел. Пришла подбодриться. Можно? Что это такое? До стенок стянула с полиции. И теперь мы знаем, что он плагиатом в прикрытии. Его не должно быть в полицейской базе. Конфиденциальная информация. А значит, это фейк. Цель этого досье — дискредитировать его как потенциальный источник информации. Чтобы кто-то вроде меня не написал свои статьи. Да, досье. Фред, что ты сделал? Оклемался? Снова готов к бою? Где моя семья? Куда место, если я узнаю, что ты причастен к исчезновению Аманды и моей дочери? Охрана тебя место. Я понятия не имею о чем. Нет, знаю, что у тебя уже чудовищный маг, но это уже ты. Мы всегда прикрывали друг друга. Поехали и поговорим о спасении твоей души. Поговори уже. Нет, все кончено. Говорю, но не верю. Прошу прощения.
последний шанс. Говори, где они? ВФБ. Мелкие бытовые. Коснется машины. Подрыв и не имеет значения. Существуют факты, подтверждающие.
Если сегодня такое скажу, поднимется негативная волна среди СМИ, которая легко смоет меня из этого. Неважно. Да, в наше время от этой страны правят полкунизации. Но принципиально ничего не изменилось. У Губера была контрразведывательная программа, а у меня операция. И как бы непопулярно это ни звучало, для поддержания закона и порядка абсолютно необходимо пролить немного. Крайн этого не понял или не принял. Լավ, կներեք, մենք մի փոքր ուշացումով ենք սկսում, 15 րոպե, սա մեր դեպքում բավականին շատ է։ Մեր տեխնիկական պատճառներով իրականում մեր 8-րդ նիստը նվիրված է հետ խորհրդային դեուրբանիզացիային, դեն մեր դեպքում փակագծերի մեջ է, այսինքն ենթադրում ենք եւ ուրբանիզացիա եւ դեուրբանիզացիա, խորհրդայինն էլ իր նախածանց հետը նույնպես երկու տարբերակով էլ կարդում ենք, հետ խորհրդային եւ խորհրդային։ Այս երկու բառերն էլ երկու իմաստով են գործածված եւ դա շատ լավ արտացոլված է մեր այսօրվա նիստի զեկուցողների մոտ։ Առաջին զեկուցողը մեզ մոտ Էվա Հովհաննիսյանն է, ով ավարտել է Երևանի պետական համալսարանը եւ Սանկտ Պետերբուրգի համալսարանը եւ այժմ հայցորդ է Երևանի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտում։ Էվայի զեկուցման վերնագիրն է Իջևան Դիլիջան բարեկամության կառույց ուշ խորհրդային շրջանի Հայաստանի երկաթգծային համակարգի մարդաբանական հետազոտություն։ Համեցեք Էվա։ Հիմա լսվում է։ Շատ լավ։
Նաև հասկանամ, սա ինչպես է աշխատում։ Շնորհակալ եմ։ Ուրեմն թեման բավականին նոր է ինձ համար։ Սկսել եմ հետազոտել մոտ 1 տարի առաջ եւ իմ առաջին այսպես հետազոտությունը սկսվել է Երևան Աղստաֆա երկաթուղու ուսումնասիրությունից, հիմնականում Թովուս կայարանի շուրջ է եղել հետազոտությունը, հայ-ադրբեջանական հարաբերությունները, կոնկրետ այդ կայարանի առօրյայի շուրջ, թե ինչպես է կայարանը ձևակերպել հայ-ադրբեջանական հարաբերությունները Շամշադինի շրջանում, խորհրդային տարիներին, եւ այդտեղից ոնց որ իմ հետազոտությունը, իմ հետաքրքրությունը թեմայի հանդեպ ավելի այսպես խորացավ, Եվ դրա համար որոշեցի, որ իմ հայցորդության և նաև ասպիրանտուրայի թեման լինի ուժխորհրդային շրջանի երկաթուղային համակարգը Հայաստանում, որը բավականին սպեցիֆիկ է այն առումով, որ ինքը նպատակային չի եղել Հայաստանի համար, իրականում խորհրդային միության տրանսպորտի և կապերի մինիստրությունը ընդհանրապես չերել պլանավորում, որ Հայաստանում պետք է այդ երկաթգիծը կառուցվեր, այսինքն Երևան Աղստաֆա երկաթգծի մասին է խոսքը, բայց որոշ կապերի, որոշ քաղաքական, այսպես անձնական հարաբերությունների միջոցով այդ երկաթգիծը իրականություն դարձավ, բայց այսօր ես ավելի կոնկրետ կներկայացնեմ Իջևան Դիլիջան հատվածի մասին իմ հետազոտությունը, որի դաշտային այսպես հատվածը սկսել եմ անել ձմռանը այս տարվա եւ անչափ շնորհակալ կլինեմ, եթե վերջում ձեր դիտարկումները, ձեր խորհուրդները նաեւ ինձ ուղեք, որպեսզի կարողանամ հետագայում այս հետազոտությունը ավելի զարգացնել։ Ասեմ, որ երբ որ գնացի Դիլիջան Երբ որ առաջին անգամ գնացի այդ երկաթուղու հետքերով, ինձ համար ընդհանրապես որևէ բան հայտնի չէր եւ պարզվեց, որ երկաթգիծը մոտ 30 տարի արդեն չի աշխատում, այսինքն 29 տարի լքված է։ Այստեղ սլայդում կարող ենք տեսնել այս վերևի Դիլիջան Իջևան փոքրիկ հատվածի մասին է խոսքը։ Եվ ես քայլելով անցա Դիլիջանից մինչև Իջևան ընկած այդ հատվածը, մոտարապես 33 կիլոմետր հատվածը, որպեսզի հասկանամ ընդհանրապես երկաթգիծը ինչ վիճակում է եւ կայարանները, նաեւ երկաթգծին հարակից շինությունները ինչ վիճակում են եւ ասեմ, որ բոլոր կայարանները վերածվել են ինքնաշեն գոմերի, կայարանամերձ ծառայողական շինությունները հիմնականում կամ այս պահին զբաղեցված են նախկինում կայարանում երկաթգծի վրա աշխատող մարդկանց բնակարաններն են այս պահին կամ ուղղակի գտնվում են բավականին ավիրված վիճակում։ Նաև ասեմ, որ ամբողջությամբ էլեկտրամատակարարման համակարգը թալանված է, գոյություն չունի, ռելսերը փայտի կոճերը եւ ամբողջ համակարգը իրականում բավականին ողբալի վիճակում է եւ միայն բետոնե կամուրջները, թունելները եւ մյուս բավականին խոշոր ինժեներական կառույցները, որ շարունակում են մնալ կայուն տեղում, ինչը ինձ մոտ հարց առաջացրեց, ովքեր են այն մարդիկ, որ կառուցել են այս երկաթգիծը եւ որտեղ են նրանք, ինչպես է երկաթգիծը ազդել տեղի համայնքների վրա, ինչպես է փոխել կյանքը այդ համայնքներում եւ այդպիսով սկսեցի եւ հարցազրույցներ անել տեղի բնակիչների հետ, նաեւ արխիվային նյութեր նայել եւ ասեմ, որ երկաթգիծը որպես այդպիսին այս ուղղությունը Իջևան Դիլիջան կաքավաձոր ճյուղավորումը դեռևս պլանավորվել է 1930-ական թվականներին, այն ժամանակ դեռ Աղասի Խանջյանը պնդում էր, որ այդ գիծը նպատակային է Հայաստանի համար, քանի որ որոշակի վերաբաշխում
կլինի երկրում տնտեսական ակտիվության եւ տնտեսական զարգացման, բայց եւ 30-ական թվականների այդ բավականին ճգնաժամային փուլի հետ կապված խորհրդային միությունում, նաև երկրորդ համաշխարհային պատերազմի հետ կապված, այս երկաթգիծը ոնց որ մղվեց երկրորդ պլան եւ միայն 1950-ական թվականների երկրորդ կեսին Հայաստանի կոմունիստական կուսակցության առաջին քարտուղար Յակով Զարոբյանը նախաձեռնեց այս երկաթգծի նոր դրա շուրջ նոր խոսակցություններ, նոր քննարկումներ եւ արդեն 1958 թվականին հրապարակվել է ՀԽՍՀ պետական պլանի տնտեսագիտության եւ պլանավորման գիտահետազոտական ինստիտուտի բաժնի վարիչ Կորյուն Խոշուդյանի զեկուցագիրը, որտեղ ինքը պնդում է, որ այս երկաթգծի կառուցումը եւ շահագործումը Հայաստանի կենտրոնական եւ հյուսիսարևելյան հատվածների ուղղությամբ արդյունաբերական ճյուղերի զարգացման նոր այսպես հնարավորություն կտա եւ շուրջ 13 տարի տևեց այդ քննարկումները, պլանավորումները, հիմնականում պլանավորումները իրականացվել են Մոսկվայի եւ Թբիլիսիի նախագծային տարբեր ինստիտուտների կողմից, այդ նույն ժամանակաշրջանում իմիջիայլոց բացվել է Հայպետ տրանսնախագիծ ինստիտուտը, որը հիմնականում իրենց էր տրված այդպիսի բավականին բարդ ինժեներական կառույցների պլանավորումը Հայաստանում, նաև Արփասևան թունելաշարն է, այս երկաթգիծը եւ իրենք ոնց որ մինչեւ 1969-70 թվականները պատրաստել են ամբողջությամբ այդ աշխատանքային նախագիծը այս երկաթուղում։ Բայց հետաքրքիր է, որ հարցազրույցներից դուրս է գալիս մի փոքր այլ տիպի նյութ, որ հատկապես այս երկաթգծի կայացման գործում մեծ է Անտոն Քոչինյանի դերը, քանի որ ինքը իր անձնական կապերի միջոցով կարողացել է Մոսկվային համոզել, Մոսկվայում որոշ պատասխանատու անձանց համոզել, որ Հայաստան պետք է բերվի այսպիսի կառույց եւ իրականում շատ հետաքրքիր է իր մտայնությունը, քանի որ այս կառույցը բերեց Հայաստան ոչ միայն բուն, այսինքն այդ ինժեներական կառույցը, որը Հայաստանը ինքն իրեն չէր կարող ունենալ, եթե չլիներ խորհրդային միության այդ համակարգային մոտեցումը, բացի դրանից նաև բերեց Հայաստան գիտելիքներ, տեխնիկա, նոր մասնագիտացումներ եւ այդ ամեն ինչի մեջ իհարկե ներգրավեցին տեղի բնակչությունը։ Ասեմ, որ երկաթուղու այս գծի կառուցման ընթացքում եւ հաշվին զգալիորեն կառուցապատվեցին շրջակա գյուղերը եւ քաղաքները, համաձայն Սովետական Հայաստան օրաթերթի կանոնավոր երթևեկության բացումը կապահովվեր տրանսպորտային փոխադրումների զգալի թեթևացում մյուս մայրուղիներում, կարագացներ ժողովրդատնտեսական բեռների առաքումը, կկերպարանափոխեր մայրուղուն հարող բնակավայրերի սոցիալական ենթակառուցվածքը եւ կապահովվեր այդ ռեգիոնի, այսինքն Շամշադինի սանատորակուրորտային գոտու հետագա զարգացումը։ Երբ որ նայում ենք հարցազրույցներին, այստեղ երկու մեջբերում եմ բերել հարցազրույցներից, որտեղ իմ զրուցակիցները նշում են, որ տեղի ժողովուրդը հիմնականում Հաղարծին, Գոշավան, այն ժամանակ Վուրղուն գյուղերից եւ նաեւ կայարաններին կից համայնքներից ներգրավվել են մեծամասամբ այս երկաթուղու կառուցման աշխատանքներում, այսինքն տեղի ժողովուրդը, որ սուտ չասեմ, մոտ 60% աշխատել է երկաթուղու վրա, նշում է իմ զրուցակիցը, աշխատատեղեր են եղել թունելում, եղել են թունելի պահակ, որոշ մասնագետներ շպալներ են փոխել, մյուսները ռելս են փոխել, բայց մինչ այդ նաև իհարկե սովորել են տարբեր այդ շինարարական աշխատանքներ, այսինքն թունելագործություն, բետոնի կիրառում, կամրջաշինություն, էլեկտրամոնտաժում, էլեկտրաքարշի մեքենավարում եւ այս բոլոր մասնագիտացումները շատ նոր էին տեղի բնակչության համար
Եվ այս գիտելիքը մեծապես նաև նպաստեց, որ տեղի բնակավայրերը բարեկարգվեն, նոր տներ կառուցվեն, նոր տիպի կառույցներ ի հայտ գան, ինչպիսիք են կայաններ, էլեկտրական ենթակայաններ, երկաթուղայինների խանութներ, երկաթուղայինների ծառայողական եւ տեխնիկական շենքեր, ու նույն զրուցակիցս նաև նշում է, որ հենց գյուղի տների զգալի մասը, իսկ այստեղ խոսքը հաղարծին գյուղի մասին է, հիմնականում կառուցվել են այդ շրջանում, այսինքն երբ որ մեծ քանակությամբ շինանյութ է եւ տեխնիկա է բերվել Հայաստան։ Ասեմ, որ այս ամեն ինչի շուրջ նաև ձևավորվեց երկաթուղայինների համայնքը, որը ուներ իր ակնհայտ արտոնությունները։ Երկաթուղայինները բնակարաններ ստացան իրենց համար կառուցված շենքերում, նրանք օգտվում էին երկաթուղայինների համար աշխատող երկու խանութներից Դիլիջանում եւ Իջևանում, որոնցում կարելի էր գտնել այնպիսի ապրանքներ, որոնք չէին հայտնվում հանրային խանութներում, այսինքն տակից գնացքի գծերի միջոցով, այսինքն երկաթուղու միջոցով բավականին այսպես չճարվող ապրանքներ էին գալիս երկաթուղայինների համար։ Եվ բավականին բարձր աշխատավարձում էին երկաթուղայինները, ինչպես նշում է իմ այստեղ ուղղակի մի քանի կադր երկաթուղու ներկա վիճակից, ինչպես նշում է իմ զրուցակիցը, երկաթուղայինների աշխատավարձը շատ բարձր էր, մոտ 300-350 ռուբլի, եւ դու չգիտեիր ուր ծախսել այդքան գումարը, քանի որ առանձնապես այստեղ ծախսելու տեղեր չկար։ Շատ արտոնություններից էինք օգտվում երկաթուղայինների հիվանդանոցից, հատուկ խանութներից, սանատորիաներից։ Ասեմ, որ Իջևան Դիլիջան կաքավաձոր երկաթուղու կառուցման մեջ ներգրաված են եղել հազարավոր մարդիկ, տարբեր թվեր են այսպես պտտվում, բայց այդպես հիմնականում 20-ից 25 հազար մարդ է մասնակցել այս երկաթուղու շինարարությանը։ Շինարարությունը տևել է շուրջ 15 տարի եւ ընդհանուր առմամբ ծախսվել է շուրջ 350 միլիոն ռուբլի գումար կառուցման համար, ինչը գերազանցել է նախնական պլանի մոտ 100 միլիոն ռուբլիով։ Ասեմ, որ տեղանքը շատ բարդ էր, ամբողջությամբ բաղկացած է ինժեներական բարդագույն կառույցներից, թունելներ, կամուրջներ, հողային ծավալուն լիցքեր եւ անգամ այս հատվածում է գտնվում այն ժամանակ Խորհրդային Միությունում կառուցված ամենաերկար ստորգետնյա թունելը 8 կիլոմետր երկարությամբ, որը այս պահին չի շահագործվում եւ նորից լքված է։ Մեղրաձորի թունելի մասին է խոսքը։ Ասեմ, որ կառուցման ընթացքում Իջևան Դիլիջան կաքավաձոր հատվածում աշխատել են Սովետի բոլոր հանրապետություններից մասնագետներ, եկել են Թբիլիսի եւ Երևանի մետրոշինի թունելագործները, ինչպես նաեւ Արփասեվանի Սևանում մասնագիտացված թունելագործները, եկել են Բեսլանից, եկել են Վրաստանի կամրջաշինարարները, Ադրբեջանի մեխանիզատորները, այսինքն շատ տարբեր տեղերից մասնագետներ են եկել եւ այստեղ ուղղակի թունելի նկարներ, այ կներեք։ Եվ գրականության ու մամուլում այս երկաթգիծը նաև հայտնի է հայկական բամ Բայկալ-ամուրյան երկաթուղային մայրուղի անունով, այսինքն բամն էլ ոնց որ համախմբում էր այդ սովետական ոչ միայն համակարգային ինդուստրիալիզացիայի մոտեցումը, այլ նաև գաղափարախոսական ինքը մեծ կոմպոնենտ ուներ իր մեջ, եւ եթե օրինակ հղվենք Դալակ Օղլուի հետազոտությանը, որը վերաբերում է Ալբանիայի ինֆրաստրուկտուրաներին, ապա ինքը նշում է, որ երկաթուղիները թույլ տվեցին պետությանը մոբիլիզացնել եւ ներգրավել բնակչության լայն զանգվածներին նման մասշտաբային ենթակառուցվածքները նախագծելու եւ կառուցելու գործում եւ ունեին ոչ միայն տնտեսական եւ քաղաքական շահավետություն, այլև սոցիալիստական հասարակություն եւ կոմունիստական ինքնություն կառուցելու միտում, ինչը մենք ակնհայտ տեսնում ենք նաեւ այս գծի շինարարության մեջ։ Նշեմ, որ գծի շինարարության ժամանակ բավականին սերտ հարաբերություններ են ձևավորվում այս տարբեր հանրապետություններից, տարբեր ծայրերից եկած մարդկանց միջև, ընկերություն, ամուսնություն, փոխօգնության տարբեր միջոցառում հնարքներ,
Եվ նաև ինձ հանդիպել են մի քանի փոքրիկ քառատողեր նվիրված այդ ընկերական աշխատանքին, թունելագործներին կամ հորատողներին այդ երկաթգծում, որոնք կարող ենք տեսնել այստեղ սլայդի վրա։ Իրականում բավականին այսպես սոցիալիստական ոճով են գրված այս բանաստեղծությունները եւ մի քիչ ինձ մոտ իհարկե հեղինակային հավաստիության հետ կապված հարցեր են առաջանում, արդյոք այս քառատողերը իրոք գրվել են այդ շինարարների կողմից, թե հետագայում դա մամուլի կամ գրականության մեջ այդպես ձևակերպված սոցիալիստական ոճի բանաստեղծություններ են, բայց ասեմ, որ ամեն դեպքում այս ամբողջ եւ գաղափարական եւ տեխնիկական եւ այսինքն ԽՍՀՄ-ի ներդրումը շատ մասշտաբային է եւ երբ որ հանդիպում ենք հիմա այդ մարդկանց, ովքեր ներգրաված են եղել այդ շինարարության աշխատանքներին, հասկանում ենք, թե այդ 15 տարվա շինարարությունը այդ մեգապրոյեկտի որքան կարճ ժամանակ է գործել իրականում, այսինքն 6 տարի է աշխատել երկաթուղին ընդհանուր առմամբ եւ փլուզվել է հաղարծինում եղած հողաշերտի փլուզման պատճառով, որը նույնպես կապված է այս երկաթուղու կառուցման ոչ բարեխիղճ աշխատանքի հետ։ Ասեմ, որ երկաթուղին բացվել է 1986 թվականի օգոստոսի 9-ին, առաջին գնացքն է գնացել, այստեղ կարող եք տեսնել տոմսերը այդ առաջին գնացքի, որը այսպես ավելի ինչպես ասեմ, ավելի տոնական գնացք էր, որում ճամփորդում էին միայն Կոմկուսի ղեկավարությունը եւ Կարեն Դեմիրճյանը, այսինքն իրենք եկան հատուկ այդ գիծը բացելու համար եւ բազմաթիվ հոդվածներ իհարկե լույս տեսան մամուլում, հիմնականում այդ գիծը անվանվում էր բարեկամության եւ բարգավաճման մայրուղի, պողպատե թռիչք, եղբայրության ճանապարհ, արարման ճանապարհ Եվ հետաքրքիր է, որ այս մամուլի մեջ եղած նյութի դիտարկման ընթացքում առաջ են բերվում հենց են հիմնական հարցերը, որ համակարգային մարդաբաններն են առաջադրում։ Եթե նայենք այս տեքստը, որը ես վերցրել եմ Սովետական Հայաստանի հենց օգոստոսի 9-ին հրապարակված հոդվածից, կտեսնենք, որ եւ թող անխառն լինի աղստև հովտի բնակիչների ուրախությունը, թող չանհանգստանան, թե գնացքի սուլոցները կարող են խանգարել իրենց գիշերային քունը։ Եթե նրանք տեսնեն, թե ինչ է բերում այս երկաթուղին Հայաստանին, գնացքի սուլոցները քաղցր օրորի նման կհնչեն նրանց ականջին։ Այստեղ կային նաեւ տողեր եղնիկների մասին, որ եղնիկներն էլ չպետք է անհանգստանան այդ գնացքի համար, ուղղակի այդ հատվածը կրճատելու համար հանել եմ։ Մի խոսքով եւ այս ամեն ինչը կապվում է անծայրածիր սովետական միության պողպատյա այդ երակների համակարգին եւ կարծում եմ այս հատվածը շատ դասական կերպով ներկայացնում է ենթակառուցվածքների մարդաբանության առաջ քաշած հիմնական հարցադրումները, թե որքանով է կառուցվող ենթակառուցվածքը մաս կազմում ավելի մեծ համակարգի, այսինքն կայսերական, գաղութատիրական, արդյոք առանց այդ մեծ համակարգի այն կարող է գործել, արդյոք առանց այդ մեծ համակարգի այն հնարավոր է կառուցել տեղում, որքանով է տեղի բնակչությունը ներգրաված կառուցման գործընթացում, արդյոք տեղի բնակչությունը տվել է իր համաձայնությունը իր անմիջական հարևանությամբ կամ նույնիսկ իր իսկ բնակավայրի հողահանդակների, նաև բնության հաշվին նման խոշոր ծավալի ծրագրի իրականացման համար, ինչպես է տեղի բնակչությունը օգտվում նման մասշտաբային ծրագրի իրականացումից եւ ինչպես է այն տուժում, երբ համակարգը դադարում է գործել, ինչպես եւ արդյոք հնարավոր է վերօգտագործել նման ենթակառուցվածքները։ Իրականում, երբ որ հարցազրույցներ է անցկացնում հատկապես Հովք գյուղում, որը նախկին ադրբեջանաբնակ Վուրղուն գյուղն է եւ այսօր բնակեցված է հիմնականում Ադրբեջանից Հայաստան տեղափոխված փախստական հայերով եւ հարցնում է, թե երկաթուղին ինչ դեր է խաղում իրենց կյանքում,
հիմնական պատասխանը այն էր, որ այդ երկաթուղին ընդհանրապես գոյություն չունի իրենց համար։ Այսինքն երկաթուղին դադարել է գործել գրեթե նույն ժամանակահատվածում, երբ որ իրենք եկել են, եւ իրենք հնարավորություն չեն ունեցել այդ երկաթուղուց երբևէ օգտվելու։ Եվ որպես անգամ գյուղի տղաների առօրյա կյանքում այդ երկաթուղին եւ այդ թունելային համակարգը եւ այդ կամուրջները, որ օրինակ ինձ որպես մարդաբանի շատ հետաքրքիր էին եւ ես մեծ հետաքրքրությամբ այդ բոլոր ինժեներական կառույցները գնացել եմ, իրենք գրեթե գյուղի տղաներով չեն իջնում երկաթուղային այդ համակարգում խաղալու կամ կայարաններում ինչ որ, այսինքն իրենց այդ գյուղի առօրյան անցկացնելու։ Ասեմ, որ երկաթուղին փլուզվել է 1994 թվականին, եթե այսպես ավելի հստակ ասեմ, ամբողջությամբ, չնայած մինչ այդ արդեն մասամբ դադարել էր գործել հայ-ադրբեջանական կոնֆլիկտի պատճառով, երբ որ սահմանները փակվեցին, այս հատվածը գրեթե ամբողջությամբ դադարել է գործել։ Ասեմ, որ փլուզումը տեղի ունեցել Հաղարծին գյուղում 1.5 կիլոմետր երկարությամբ հողաշերտ է իջել երկաթուղու վրա, եւ այս խնդիրը քննարկվել է դեռևս մինչ ցարական շրջանում, որ Հաղարծին գյուղում, մինչ խորհրդային շրջանում, կներեք, ցարական շրջանում, երբ որ Հաղարծին գյուղում սողանքներ են նկատվել, եւ այս հարցին բավականին ուշադրություն դարձվել է նաեւ երկաթուղու կառուցման ընթացքում, բայց իմ զրուցակիցներից մեկը ասաց, որ իրականում այնտեղ փորձել են խնայել գումար երկաթուղու կառուցման ընթացքում, քանի որ այդ հատվածում պետք է կառուցվեր բազմաթռիչք կամուրջ, որը կարժենար մի քանի միլիոն ռուբլի, եւ իրենք նախընտրել են դա չանել եւ ուղղակի որոշ խողովակների միջոցով փորձել են այդ ջուրը հեռացնել։ Մի խոսքով, այդ ժամանակաշրջանից երկաթուղին դադարել է գործել, իրավիճակը էլ ավելի է վատթարացել ԽՍՀՄ-ի փլուզումից հետո, նաև երկրաշարժից հետո, երբ որ ամբողջ այս հատվածում գտնվող տեխնիկան տեղափոխվել է Շիրակ, Գյումրի, դա ևս նպաստել է, իրականում սա նշվում էր որպես դրական փորձառություն, որ ամբողջ տեխնիկան, որը բերվել էր Հայաստան երկաթուղու կառուցման համար, հետագայում նաև օգնել է, որպեսզի երկրաշարժի հետևանքները վերացվեին, բայց երբ որ համակարգը փլուզվեց նաև այս երկաթուղու այս հատվածի կառավարման հնարավորությունը եւ ամբողջ այդ համակարգը տեղում գոյություն ունեցող եւ տեղի մարդիկ մնացին այդ գիտելիքով, այդ փորձառությամբ, բայց որևէ կերպ հնարավորություն չունեին այլևս կիրառելու եւ այստեղ սլայդի վրա կարող եք տեսնել, ինձ թվում է լավագույն օրինակը նրա, թե ինչպես է երկաթուղու 3300 վոլտանոց այդ էլեկտրա ենթակայանի սյուները օգտագործում որպես լվացքի պարանների հիմք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Էվա։ Մենք ունենք հնարավորություն հարցեր ձևակերպելու, ու չգիտեմ Հրաչ Բայազյանն այստեղ է, թե գնաց, ուղղակի նշեմ, որ այո, դժգոհում էր, որ ամեն ինչ Երևանի մասին է, երբ որ կառուցելու մասին ենք խոսում, դա Երևանն է, երբ որ քանդելու մասին է կամ քանդված, դա Երևանից դուրս տարածն է, այնպես որ այսօրվա մյուս նիստը, երկրորդ նիստը ամբողջը քանդվելու եւ Երևանից դուրս տարածքների մասին է։ Համեցեք, պարոն Սանջան։ Հարցում չէ, բայց վստիկ դեղագություն ունեք, եթե էվիայի մարգարտնությունն է, բայց կարծեմ, որ ուրիշներուն հետաքրական։ Նախ էվի ասեմ, որ երբ որ քննարկեինք, որ իրենց ալսի, ես Հայաստան եկա ուսանելու սեպտեմբեր 86-ին։ Ուշքի քալես հետո 1-2 հետո առաջին օրը, որ թերթ նայեցա, այս թեման էր։ Այս թեման էր, դերյակ չէի, որ այդպիսի ծրագիր կա, գարենդեմ իջան նկար ярեքի դեպի օվեր ու մեգել բացումը ինքը եւ այլն ադիբասով շատ դպավորված բայց երկրորդ մի 30-ականներու Երևան աղստաֆային Մերի Քիլբոն Մաթոսյանի կորձին մեջ որ 60-ին բայց ինքը ուսումնասիրությունից տեղած է 57 թվականին Impact of Soviet Policies in Armenia ինքը
գսե թե հիմնական վերջին գեդը, որ գդրեց հարաբերությունները Բերիայի եւ Խանջյանի միջև եւ եկավ այդ որոշման, որ Բերիան ոչնչացուց Խանջյանը, գապված էր Երևան աղստաֆա բանը սարքելու հետ։ Եզակի կարծիք է, ենթադրաբար ինք այնտեղ չեմ ինչ աղբյուր հիշած է, պետք ամենից գազեմ սկանավորված է լույս ունիմ գրնամ ցեզի հավանաբար դալ այդ էջերը, բայց սա հետաքրքիր սովորաբար Ղարաբաղի հարց կսեն, անուալ աղբյուրները նայած են, որ նորեն ռուսական թերթ բնե, ամեն ինչ անդրային կսկսի, Փարիզի մեջ տպված վդարանտի, հստակ բան մգարձեմ չի գա, բայց աս եղած է վարիանտներեն մեկը, թե Հայաստանի համար շատ կարևոր եղած է, անդրֆեդերացիայի մեջ շատ նախավարություն չեն դված, այդ խնդիր կա։ Հիմա անդերեն մինչև ցածկ կարելի է ընել Քոչինյան ու Դեմիրջյան, չեմ գիտեմ, ամեն ընդհանրապես սա էլ հետաքրքրական գետ մնե։ Շնորհակալություն, Մարինեդյան համեցեք։ Ես ուզում եի հարցնել այդ երկաթուղին այնպեսի բան է, որ չէր կարող, չէ Հայաստանի սահմանով ավարտվել, ինքը պիտի շարունակվեր, ասենք, չէ Վրաստանով, Ադրբեջան, ուզում եմ հասկանալ այսօրվա վիճակով, ինչ վիճակ է, ասենք, Վրաստանում այդ նույն երկաթուղու շարունակությունը եւ Ադրբեջանում։ Շնորհակալ եմ։ Ռամիջան հերթկա լորին մոտս գրանցում եմ ուղակի, հետո աղասա, Դավիթը և այնտեղ և դուք, և այսքանով սամանափակվենք։ Շնորհակալություն, իմ հարցս վերաբերվում է այդ լքված կայարանների կարգավիճակը որպես սեփականություն։ Իմ զեկուցման հետո երևի բարձ կլինի, թե ինչի եմ հենց այս հարցը տալիս, արդյոք լքված կայարանները սեփականաշնորհված են, իսկ մարդիկ, որ ապրում են իրանց շուրջ, ոնց են հասկանում իր կարգավիճակը որպես, ասենք, անդեր կամ սեփականաշնորհված եւ անդեր։ Շնորհակալություն։ Ուզում եմ ուղղակի ցույց տալ այնտեղ իմ ամենասիրած կայարանի շենքներ, սլայդերից մեկի վրա լուսաբաց կայարաններ եւ անունն է հրաշալի եւ ճարտարապետությունն է հրաշալի, բայց գոմ է։ Այս բան, բայց հետո կպատասխանեմ կներեք։ Աղասյան։ Էվիաջան, ես մեջբերված բան ասացի խոսքի մեջ, տեսա դու էլ կարծում կարդացի, այդ որ երկաթուղու կառուցման շրջանում գյուղերում սկսեցին տներ կառուցել, ինչ շատ ծանոթ բան է, նյութ է, որովհետև երբ որ ես աշխատում էի Վայոց-Ձորում, Սյունիքում Սիսիանի հատկապես շրջանում, որտեղ այդ Արփասևանի կապող բաներն էր, ջրանցքներ ածվում, շատ հանդիպում էր, որ դրա շնորհիվ այս ամբողջ գյուղերի հողետները դարձան երկհարկանի քարե տներ, բայց Այսա շատ նուրբ դրվագ կա, որը իմ համար շատ կարևոր էր, խոսքը վերաբերվում էր, որ այդ բոլոր տները կառուցվել են շինանյութի գողության միջոցով եւ Եղեգնաձորի ռայկոմի առաջի քարտուղարը, ռայկոմը սա գրեսի համար եմ ասում, թարգմանիչի, դա բանն է, կոմունիստական կուսակցության տեղական բջիջն է, առաջի քարտուղարը ներքին կարգով հրահանգ է տվել, որ եթե գյուղացիները կուզեն այդ շինանյութը առնել, չմերժել։ Եվ կար մեխանիզմ, մեքենան անցնում էր, իրենք ունեին ավելորդ այդ թղթեր, տեղում վարորդը բան էր անում, լրացնում էր, բայց անօրինական ձևերով, ու այդ ամբողջ շինանյութը ինչ-որ մի հսկայական մաս գնում էր այդ շինարարությանը։ Արդյոք այս եկան երկար խոսալցեն, արդյոք այդ մեջբերումը էլի նույն բանի մասին է։ Ես հետո կմանրամասնեմ։ Okay, I'll keep myself very brief because we know each other anyway, so we can talk later. Evia, thanks a lot. Okay. I'm here. My question is actually very simple, and it refers to the possibility of a reopening, right? It's something that was discussed before the war, 2014. There was this big feasibility study by a group of Armenians, Azerbaijanis, and Georgians, which came to the conclusion actually that it was far more profitable to reopen this
railway line, then the railway line via Georgia, right? Like we talk about like the connection between Kars and Baku, and they did the feasibility studies, reached the conclusion that actually, for example, this Megri line is one of the few parts that is in a very like bad condition, whereas large parts of this long line are still operating, right? Both within Armenia and within Azerbaijan. So I was wondering, first of all, what is the current situation of this discussion, and how does it reflect, if ever, on the lives of residents there? Do they follow this discussion? Does it play a role? Yeah, thanks so much. Մերսի շատ հետաքրքրական եւ կարեւոր թեմայով զեկույցին համար։ Գերնաս ավելի խոսել այն մասին, թե դեղացիները, դեղի բնակիչները հիմա ինչ կմտածեն այդ երկաթուղակիցին աստեցության մասին բնության վրա եւ ասենք հողասահանքը արդյոք բացասական գարձիկ ունին ընդհանրապես երկաթուղակիցի կառուցման մասին, թե միայն լավ եւ աշխատանք ստեղծող, աշխատանքի առիթ ստեղծող բան կնկատեն։ Շնորհակալություն։ Իմ ասելիքը կիսահարցադրում է եւ ավելի շարունակությունն է պարոն Սանջյանի բարձրացրած հարցի, մի անգամ էլ կարծեմ բաժնում ենք այդ մասին խոսել, իսկապես սա այն հարցերից է, որ շատ բացակայում է այսօրվա մեր գիտաժողովի քննարկումներում, դրանց վերջում կանդրադառնանք, բայց ես էլ եմ ուզում հիշեցնել Խանջյանի հետ կապված խնդիրը, Խանջյանը իր շրջապատը չափազանց կարևորում էին երկրորդ երկաթգծի հարցը, թեկուզ եւ Վրաստանից միակ կախվածությունը չունենալու եւ բնական էր Բերիայի այդ մշտական կախվածությունը պահելու խնդիրը եւ նրանք այս հարցում համակարծիք էին կամ գոնե քաղաքականապես միասնական էին Բաղիրովի հետ եւ Բերիայի կողմից Հայաստանում նշանակված պաշտոնյաներ կային, որոնք սա սկսեցին դիտարկել որպես Խանջյանի կողմից շահարկվող քաղաքականություն, տնտեսական նացիոնալիզմի։ Այսինքն, եթե երկրորդ երկաթգիծն մոտավորապես այնպես, ինչպես մշակութային նացիոնալիզմի բաներ դիտում Ամատունին օպերայի կառուցումը, որ Թիֆլիսում կայել է, Երևանում ինչին է պետք։ Հիմա այդ մի գիծը կար եւ այդ մի գիծը Հայաստան շատ կախված էր պահում։ Եվ ուրիշ խնդիր է նաև, եթե մենք իսկապես քննարկումներով նախասնենք Հայաստանը, որ ծովային ճանապարհ չունի, սահմանները միշտ բարդ էին եւ այլն, ինչ էր տալու եւ ինչքան ձգձգվեց, ինչքան ժամանակ գործեց եւ ինչ տվեց, լուրջ խնդիր է եւ ես շատ կուզենայի, որ Էվան հասցներ այս ամբողջ ծավալը առաջիկայում ունենար քննարկված եւ հետազոտված։ Եղավ, շնորհակալություն եւ այսքանով հարցերի մասը ավարտենք եւ մեր մյուս զեկուցողն է Մարիա Գունկոն։ Մարիան Օքսֆորդի համալսարանի միգրացիոն հետազոտությունների բաժնի ասպիրանտ է, հիմա ինքը Հայաստանում ներգրաված հետազոտություն է անում եւ մեզ հետ կկիսվի իր արդեն դաշտային աշխատանքի որոշ արդյունքներով, իսկ զեկուցումը վերնագրված է մտությունից ծնված դատարկություն Հայաստանի մութ ու ցուրտ տարիների ենթակառուցվածքային ժառանգությունը։ Համեցեք Մարիա։ At this point, so I cannot present in Armenian, but I can vaguely understand what people are saying. So when we talk about the post-Soviet, what do we actually mean? Do we mean a space that united 15 countries? Do we talk about a period of 70 or for some countries less? Years of common history, or do we actually refer to legacies that are in some way constructing and reconstructing the way life is in these spaces 30 years after the collapse of state socialism? So in my case, it's all three. And in the place which I'm researching, the Soviet is actually a material reality to which people refer as a baseline and which they are still using and reusing in their everyday life.
So I will start with the ambiguous word emptiness, because this is the way the project in which I'm doing my PhD called. So what do you think about when you hear the word emptiness? There are various meanings that are attached to this. If we talk about religion, there is the desired condition of balance in Taoism. There is desired meditative state in Buddhism, but we all come, most of us here come from Christian background, and for us emptiness is something that is inscripted in the Bible. This it sort of starts with the earth was formless and void, and darkness was over the surface of the deep, and the Spirit of God was moving over the surface of the waters. So kind of this phrase refers to emptiness as this primordial void out of which things emerged, linking emptiness and darkness. So, and in the Soviet history, emptiness is actually also related to this primordial void. So in relation to space, when we talk about emptiness, there is one way of talking about this empty lands, that this terra nullis, that it still has to be developed, colonialized, and modernized by colonial powers. And these settler subjectivities, and they articulate around the effective land connections produced and constantly reproduced by labor in space. And the spaces, when it's perceived empty and devoid of meaning, it means it needs to be domesticated, and it kind of gives you a right to domesticate since there's nothing else there. And this eradicates the lives and the meanings that people who actually live there attribute to the spaces. And, sorry. Am I doing something wrong? So since the mid-1930s, this large territorial development of the Soviet Union by the state was due to the needs for natural resources extraction, for energy securitization, as well for expanding the control of the state over the vast and at times quite sparsely populated territory. And we know from history books that new mines and quarries, new cities, towns, new bases, military bases were established throughout the Soviet Union, and of course in some places more than in others. And in the Russian cultural history, there's this notion of the wild steppe, Dikaya steppe, which means the space that lacks state control, the space of freedom. And so the Soviet state, through its extending its power over land and territory by city construction and by extending the infrastructures, it strived to conquer the wild steppe, but also to showcase its power that it can overcome this humility of humans in the face of nature. And by doing so, the Soviet state extended its power over land and people, both in depth and breadth, both its sovereign power and the governmental and also the governmental or infrastructural power. So when we talk about emptiness in the post-Soviet realm, it is kind of linked to modernity and the discourse that there's something that preceded modernity, and it is something that follows modernity when modernity collapses. And in this sense, when we talk about emptiness, we also kind of linked it to the colonial history of this period, because emptiness is this baseline through which people talk about there's nothing here anymore, but there was something. So as anthropologists, when we talk about emptiness in the post-Soviet space, we don't mean the absence of actual things, but we talk about the reconfiguration of relations between people, space, state, and capital in the course of post-socialism. So in this sense, emptiness is this gap between orders when socialism is gone, but capitalism has not
played an important role in this place, or it devalued this place to the condition where it became empty. And we use the word emptiness actually as an emic concept. It's not that we presuppose that this place is empty, but we rather say that this is how our interlocutors talk about the space. The word emptiness emerged on the agenda of my supervisor when she was doing her research in Eastern Latvia, and people would say, there's nothing here. They would use the Russian word pustata, or opustение, or they would use the Latvian word tukšums to denote that life has gone elsewhere. And in this sense, we know that in the post-Soviet realm, this is a concrete reality. People actually talk about the small towns in the rural areas as places where there's nothing there. And within our project, we use sort of lateral theorizing. We take this concept of emptiness from the Latvian countryside, and then we use it to describe the reality on the ground in other post-Soviet, post-socialist contexts. And we know how in Armenian there, of course, people don't talk about Armenia, but they talk about emptiness in a different way. So the town where I'm doing my research is this small town with 1,000 people in Lori province. And since you all are well acquainted with Armenian geography, it's kind of no use of giving it a pseudonym, so it's Tumanyan. And here is extracts from a book of 1950s that describes how Tumanyan was constructed. And at that time, it was referred to as Рабочий поселок. And you can see that there is just no mentioning that there was actually a settlement there. It was on the other bank of the river, however, it was not an empty land. These extracts here, they say how the Soviet state was the sort of хозяин that came to this place and cared for the people, constructing various social infrastructures, constructing housing, and bringing culture to this space where there was nothing. There's no literally talking about emptiness, however, it implies that this was, there was nothing before. And in a way, this place kind of, from the Soviet propaganda, which was referring to such spaces where new settlements were constructed, as spaces devoid of meaning and devoid of things and people, it again came to nothingness. This is how people to whom I talk refer to this place. They talk about there's nothing here, but this nothing is actually something. It is produced by the combination of shock therapy, by neoliberalization, hectic privatization, and also war. So, and in this sense, Armenian emptiness was conceived in darkness. It was conceived in the dark years. When all of a sudden the country which prided itself on the living standards, sort of quoting Ronald Suni, descended into pre-modern age with lack of heat, lack of electricity, and lack of basic consumer goods. And as we know, from 500 to maybe more, maybe less, people left the country during those years, and this left quite concrete material manifestations in the place where I'm researching, but not only there. So the aftermath of the dark years is that many industrial enterprises are now staying idle and becoming grounds, as Lori talks about, salvage value accumulation through the reuse of the remnants of Soviet modernity. But also we can see as the aftermath of the dark years as the demodernization of the living environment. There's a total deconstruction of the centralized heating system. We can see more bathtubs in the streets which are used for containing drinking water for cattle or whatnot, rather than in houses. And we can of course see the condition of the electric infrastructures by like all of those snaky wires that exist in prefab buildings. So the nothing here.
When I first came to Tumanyan, it was August last year. It was around plus 35, and indeed I saw no people there. And when I was walking towards the factory, I was thinking about it's a factory which first was a school, then was a factory, and then it was a vegetable warehouse, but now it stays idle. So I was thinking about its vibrant life during the Soviet years, and I was thinking about its slowly descending into decay in the post-Soviet period. And I was thinking precisely of nothingness and emptiness, but what I encountered actually in the town is by no means emptiness and by no means nothingness. For a long time, it would be just to say that Tumanyan was a place of excess population in the Marxian sense, a term which is widely used by Tanya Mireli and other scholars, talking about people who are not employed in contemporary conditions, and whom capitalism does not need to generate value. But it was not only the people who were excess population, it was a place which was excess, because there was no immediate capital accumulation in that place. Capital was not even interested in that place. The only thing that was going on there is this reuse of the remnants of Soviet modernity. However, things changed in late 2020s with diasporan input. And I remember the quote from my interview. It was literally saying that I think you would not like what I'm going to say, but when I first arrived to Tumanyan and I crossed the bridge, I saw nothing there. And mind you, there's like 1,500 people living there. I saw nothing there. This place was just dead. And the arrival of diasporan capital there created several worlds in Tumanyan that coexist but do not necessarily understand each other. There's the world of the capital that tries to generate value of whatever value can be generated from. There's the world of the locals who are still sort of this excess population to the capital because they cannot, not so many locals are needed to work for a cafe, a store, and a local B&B. And then there's the world of migrants, Slavic migrants who came to this place after the beginning of the Russia-Ukraine war. And what unites this, at least several parts of it, is actually, again, the infrastructural legacies of the dark years, the constant breakages and repairs that are endemic to the life in Tumanyan. When you walk through the streets, you see the garages open and the man mending something there. You see in the talks you hear how people say, we need to go to Vanadzor and buy some construction material, or we need to bring some tools. And this is exactly the place where these three worlds, they kind of collide. Throwing up the question, if breakdown and repair has become so prominent in this place, what is exactly that broke down? It's not the things, it's something else. So today we'll focus on this small piece of my hectic and still in the making field, the breakdown and repair and infrastructures. As a slightly disabled person who does not understand Armenian properly, I started to pay attention more to not to what people say, since it's hard to grasp what they really mean when you talk a foreign language to them, but rather how they say things and what surrounds me. And I'm sort of utilizing something what Martin Demon Fredrickson refers to as trash talk, that is looking at the remnants of things in abandoned spaces. And while I was doing my long walks thinking about how to proceed with my field work, I was looking at fences, and the fences were absolutely fascinating. They were made from whatever scrap metal there exists, but my favorite one is the one made from radiators.
So in the framework of modernity, infrastructure served as this basis for developmental discourses. They shaped collective ideas of progress, normal life, literally building futures. So as I already said, the city building and infrastructuring was a more enduring project of Soviet modernity, where there's pipes, wires, apartment blocks, and Yevailen was the things through which collective life was assembled. So defense, it's not only important to look at what it is made of, but also what it is. So demodernization implies that the many aspects of modernity have been destroyed. And when I talk with people in my field site, they refer to this ambiguous them who destroyed the boiler room, who destroyed the factory. And when I try to kind of ask, who is this them? Они разрушили, this is what they say. Usually this refers to the local bureaucrats who privatized the factories, who privatized the water infrastructure, who privatized the water treatment infrastructure and whatnot. And after that, selling it for scrap metal and creating something else. And then they say that now you are sort of surrounded by this discarded objects, by this broken objects that constitute your life. And referring to them as nothingness, they actually, like God, our primordial void, they create this something by tearing it apart in a way of creative destruction, but not in a Marxian sense, creative destruction, but rather in Polanyian sense, when this creative destruction contributes to the new livelihood of people. So they connect this no-thingness to being by constructing fences of the infrastructures that have been broken or destroyed by them. And by dismantling these infrastructures that were common, they carve out their own private borders, they construct their individual private landscapes, materially undoing this colonial power of the Soviet state. Some concluding remarks. As I started by saying that the Soviet is not just a mark of time, it's not just a mark of space. The Soviet is actually very real and material in the place which I'm researching. And these remnants, such as radiators or pipes, they are not discarded, they are preserved and used, forming this very interesting fuzzy spatial and temporal order. They are in a way ruins, they are in a way broken objects, but they are not ruins that are romanticized, but rather this sort of debris through which, with which people have to live, with which they're left, and which they have to home, like a verb, in which they have to inhabit. So in this sense, these infrastructures and these remnants are connecting the Soviet past and the post-Soviet present, where this debris is returned to life through perpetual rethinking, reshaping, and remaking, and the practices of DIY practices of repair. However, of course, I have to highlight that demodernization or dismantling of modernity is not only a material phenomenon, which you can see through the infrastructures. This is just the most striking thing that you see. But it is also the change in the division of labor, because as we know, modernity is about the divide between the public and the private, where people have their sort of distinguished works. But then if we talk about the DIY practices, and how people remake things, this is a different division of labor. It is, of course, also about the gender relations and changing interactions in space. And it is also about the evocation of developmental state and rethinking of this private-public divide through spatial notions. But these are things, these things are still in the making, and I will be happy to talk about them in future presentations, and I welcome your comments, questions, suggestions, and remarks. Thank you. Thank you very much, Maria. So we have time for questions. Please. Thank you for your presentation, and I have two little questions. First, do you think it's Soviet understanding empathy is
specific, or it's like all modernity, like American frontier and Australian frontier? Yeah, it's like we go to empty state and create new world. Yeah, and the second question for concept. Yeah, thinking about concept, you use the demodernization. But it's, you think it's like correct, or we don't think it's like demodernization, or like a specific type of modernization? It's people don't use in the fridge, don't use TV, but try to find a new way to use modernization concept. Yeah, it's like we look, it's like not the modernization village. Yeah, okay. Yeah, thanks a lot for your presentation. I have actually two questions which are more of clarifying questions, which is the first would be, at the very beginning of your talk, you kind of lay out this conceptualization of emptiness as a transition point between a Soviet past and a capitalist future that is yet to come. But I would kind of maybe also provocatively ask, is not this emptiness or this emptying of the landscape the arrival of capitalism? Is this not the arrival? Or is there still a capitalism to come that will bring prosperity and happiness? So that's the first question. And the second would be like, to which degree can we frame these fences as a emancipatory story? I find this problematic actually, because on the one hand you argue that this is a departure from the colonial subjectivity of the Soviet, but to which degree are these not parts and parcel of a new colonial project, that of neoliberal capitalism? So I was wondering, how can we reconcile this kind of departure of one form of colonial experience to the advent of maybe another? But yeah, I'll leave it here. Thanks a lot so much. Yeah, thank you, Maria, for your great presentation. I would like to share a bit of my experience. So I grew up in Tbilisi, in Georgia, in the 90s. In a situation quite similar, dark ages. But I remember, well, we had no light, but we had kind of oil lamp. We had no central heater, but we were using this burjuika. So we kind of, you know, we're trying to replace what we had known as a kind of modern systems, but we were using something different. So there was nothing like emptiness, but there was some materials that we were reusing. And I'm just wondering to what extent this category of emptiness describes or makes clear the processes that were going on in the 90s. And also, I have a second question. It's about this transitional period between two different systems. And in the 90s and 2000s, there was a rhetoric about the idea of anomia. And, well, they're actually describing pretty similar things what you were saying. And I just wonder to what actually this concept of emptiness adds to this discussion about the anomia and transitional period. Thank you. Շնորհակալ եմ, հայերեն հարցս կլինի, իսկապես հրաշալի ելույթ էր և ես կուզեի հարցս ուղղել այս սեկցիայի մյուս ելույթ ունեցողներին, որովհետև ընդհանուր է, մեթոդաբանական ամենայն հավանականությամբ հարցս կլինի, խոսքս ինքնության մասին է։ Մեծ գրականություն կա, որը փորձում է ներկայացնել խորհրդային մարդուն, խորհրդային ինքնությունը։ Եվ որոշ գրականություն կա հետ խորհրդային ինքնության ձևավորման վերաբերյալ, որտեղ խանքյունակարային տարը ազգայինն է եւ ազգայնականն է։ Միևնույն ժամանակ ինքնությունը գիտենք բազմաչափ է եւ դրանով սահմանափակվելը որոշակիորեն թերի է նախ մեթոդաբանական առումով, երկրորդն էլ հետաքրքրասիրության առումով նույնպես։ Երկար ժամանակ մտածում էի, այստեղ գտա ավելի ճկուն վերնագիր են մտքներիս, միտքս հետևյալն էր, որ փորձեմ հասկանալ հետ խորհրդային ինքնությունը մասնավորապես Հայաստանի եւ այդտեղ մի էլեմենտ էի ձևավորել ինքս ինձ համար,
ավիրման ինքնություն։ Այստեղ ես որոշակիորեն ավելի ճկուն վերնագիր գուցե գտա, դատարկության ինքնություն, բայց հա պոետիկ է դեռ։ Հարցս հետևյալն է, որքանով է հնարավոր այս ուղղությամբ երևույթի մասին մտածել ինքնության տերմինաբանությամբ։ Արդյոք մենք կարող ենք դուրս գալ մարդու վրա, որը աչքերը բացել է ավիրման շրջապատում, եւ աչքերը բացել է, մեծացել է, զարգացել է պայմանականորեն ասած հերինակի տերմինաբանությամբ դատարկությունների կառուցման եւ վերակառուցման մշտական process-ում այդ պայմանական դատարկությունների եւ արդյունքում ինչ է ստացվել, կա արդյոք այդպիսի մարդ, այդ դատարկության մարդը գոյություն ունի, թե չունի։ Շնորհակալություն, Աղաշյան։ Ես էլ հայերենով եմ խոսելու, նախ փոքրիկ դիտարկում, որը ինձ թվում է միգուցե ձեզ օգտակար կլինի շատ, այն իմաստով, որ ես ընդամենը 1 թե 2 ամիս առաջ աշխատել եմ հենց Թումանյան բանավանում եւ հավաքել եմ նյութեր։ Թումանյանում ուրեմն նախ ոչինչ չկայի մասին, կարծում եմ նաեւ լեզվի խնդիրը դուք ճիշտ եք ասում, ես համաձայն եմ, ձեզ մի քիչ խանգարել է այդ ոչինչ չկան ավելի ընկալելու այն համարժեքության, այն կոնտեքստում, ինչ կոնտեքստում, որ ինքը օգտագործվում է։ Հիմա ասեմ ինչ նկատի ունեմ, որտեղ դուք երբ որ ասում եք, որ այդտեղ ոչինչ չի եղել, մինչև բանավան կառուցելը, այդտեղ եղել է գյուղ, եւ այդ գյուղի անունը կա, եւ նաեւ շատ հետաքրքիր է, որ այդտեղ երբ որ գնում եք դեպի գործարան, աջ կողմի վրա կա մի թաղամաս, որը կոչվում է Ֆինլանդիա։ Ինքը կոչվում է Ֆինլանդիա, որովհետեւ այդտեղ եղել են բարակներ, որտեղ բնակվել են Ֆինլանդիայից սովետական պատերազմից բերված գերիներ, ովքեր կառուցել են այդտեղ բարակներ, հետո այդ բարակներում բնակվել են գերմանական արդեն երկրորդ համաշխարհային պատերազմից գերված գերմանացի գերիներ, ովքեր մասնակցել են գործարանի կառուցմանը, որը 4000-ի չափ բանվոր է ունեցել, աշխատավոր։ Գործարանը եղել է հրակայուն նյութերի գործարան եւ հաղորդիչների եւ ունեցել է ոչ թե հանրապետական նշանակություն, այլ միութենական, այսինքն ինքը սպասարկել է Ուրալի, Մագնիտագորսկի մերտաղաձուլարանները եւ այլն, սրա մեջ չխորանամ։ Ինչ եմ ես սա պատմում, որովհետեւ իմ նյութերի հավաքման շրջանում էլ հաճախ մարդիկ օգտագործում էին այստեղ էլ ապրելը իմաստ չունի, որովհետեւ ոչինչ չկա, բան չի մնացել, բայց իրանք այդ բառը օգտագործում էին ոչինչ անելու չկա իմաստով, նկատի ունենալով, որ այդ գործարանը արդեն էլ չի աշխատում եւ իրենք անելիք չունեն, դրա համար ոչինչ չկա, այսինքն այստեղ ես ասում եմ սա զուտ օգնելու համար ձեզ համ նյութի տեսանկյունից, հետո եթե կուզեք մենք կարող ենք հանդիպել, ես իմ նյութերով կկիսվեմ ձեր հետ, որովհետև ես օրեր շարունակ հենց գործարանի տարածքում եւ դիտարկումներ եմ արել, վիզուալ նյութեր եմ ակել, կարող եմ կիսվել ձեր հետ շատ sense առատաձեռնորեն, հա։ Բայց նաև այդ ոչինչ չկան ու դատարկությունը այս համարժեքության պահը ես ձեզ պարզապես առաջարկում եմ մեկ անգամ էլ մի հատ փորձեք վերանայել այդ կոնցեպտի տեսանկյունից։ Շնորհակալություն, Աղաջան, մի քիչ արդեն կոմենտների դաշտ ենք մտել, ես վախենում եմ, որ չենք հասցնի, դրա համար պիտի մյուս հարցվողներին խնդրեմ շատ կարճ իրենց հարցերը ձևակերպեն։ Thank you. So actually my question is going to be like, I'm going to piggyback off of the previous question. Maria, you're here, okay. I'm just, all right. So to continue that, like I grew up in a small town, and very small town in Siberia. It's already associated with emptiness, vastness, and there is nothing. And I remember that this idea of like there is nothing to do is related to emptiness. But if we go back, I think it's not about infrastructures, exactly as you said. It's not about the actual absence of stuff, infrastructure, people, but it may be related to the absence or underdevelopment of public space where people see others, are seen, engage in public affairs,
And it can be a market, it can be a club, it can be whatever. And if you go to a place where these spaces are absent, or they fail to form, if it's a new town, Soviet town, they build factories, they build houses, and there is no public space where people can go and engage in something else other than going to work. In that case, this space is going to be perceived as empty, not because of the lack of infrastructure, but because there is no public space that they can engage in public affairs in. Thank you. Շնորհակալություն եւ վերջին հարցը համեցեք։ Thank you very much for your presentation and very interesting materials. I worked with emptiness, with the material of post-Soviets, of course, and your results is very similar with mine results. And I want to ask you, why do you use these concepts and don't use the concept of precarity? Because it was very useful concept for me, and it's very interesting why in your presentation you don't turn to it. Thank you. Շնորհակալություն Մարիան հարուստ հարցերով մտածելու ժամանակ ունի եւ դրանում նաեւ կօգնի մեր մյուս շատ հետաքրքիր զեկուցումը, որը մեզ ներկայացնելու է Լորի Խաչատուրյանը, ով Կորնելի համալսարանի մերձավոր արևելքի ուսումնասիրությունների եւ մարդաբանության դոցենտ է, Հայաստանում Լորին շատ լավ գիտեմ, որովհետեւ իր շնորհիվ բացարձակ կարևորությամբ հետազոտություն է կատարվել արբանյակային լուսանկարների միջոցով ժառանգության պահպանության հետ կապված խնդիրների, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում, Ադրբեջանում, եւ Լորին շարունակում է իր մեթոդը նաեւ տարածելով, պեղելով խորհրդային հայաստանյան անցյալը եւ իր զեկուցման վերնագիրն է ապա համայնականության աղետը, անտեր սեփականությունը եւ չարաշահման իրավունքը։ Համեցեք Լորի։ Շնորհակալություն Գայանե։ Շատ լավ։ Թույլ տվեք նախ շնորհակալություն հայտնել գազམ་ագերբիչներին այս հրաշալի գիտաժողովի համար։ Ինձ համար հետաքրքիր է, որ մենք կարողացել ենք խորհրդային փորձառությունը քննարկել 2 օրից ավելի, առանց այսպես ասած գործարան մտնելու, այսինքն բանվորական եւ արդյունաբերական կյանքը քննարկելու։ Իմ զեկույցը նվիրված է հենց գործարաններին, բայց ոչ նրանց դերին որպես առօրյա խորհրդային կյանքի տարածք, այլ հետ խորհրդային շրջանում նրանց ժառանգությունը։ Հասկանամ ոնց են։ In 1968, the American ecologist Garrett Hardin coined the phrase, the tragedy of the commons, a now well-known concept that continues to shape debates about private and communal property. The tragedy of the commons describes a situation in which a shared resource is destroyed because of individuals acting out of self-interest. Hardin used the now famous example of shepherds grazing their animals on a common field. Every rational shepherd will add livestock to maximize his own individual benefit. But the result is overgrazing, a tragedy for all the shepherds who can no longer use that field. Hardin writes, "Ruin is the destination toward which all men rush, each pursuing his own best interest in a society that believes in the freedom of the commons. Freedom in a commons brings ruin to all." Although I am simplifying a complex concept with extensive scholarly debate, suffice it to say that the tragedy of the commons has come to be understood as a defense of private property, particularly the privatization of resources.
If land is enclosed, the argument goes, owners will better manage their resources. The title of my paper, The Tragedy of the Uncommons, plays with Hardin's concept and emerges from my research on Armenia's privatized Soviet-era factories. To explain what I mean by uncommons, let me first say a bit about the commons. The commons is a term that carries enormous weight in Western thought, strongly associated with medieval Europe. As a romantic idea, it invokes equal economic conditions. As a practice, it refers to collective labor and communal distribution. The commons is inseparable from the rise of capitalism, the gradual privatization of land by landlords between the 16th and 19th centuries, and the expropriation of the peasant. I use the term uncommons to refer to Soviet-era factories that have been aggressively stripped of all valuable materials and reduced to ruins, the remnants of vulture capitalism. The term uncommons is conceptually useful for two reasons. First, it connotes an anomaly or abnormality. Something that is uncommon is unusual and can even be deviant and egregious, and what is more abnormal to urban life than the industrial ruin? Second, I use the term to emphasize a material practice. In classic discussions from Marx's Kapital to modern ecology, the commons usually refers to a natural resource system like forests, grazing land, agricultural land, and fisheries. With the privatization of Soviet industry in Armenia, many factories mutated into a kind of unnatural natural resource system. The built environment, once a fully cultural form, is transformed into a kind of natural resource. A building becomes a mine, but a secondary mine from which already processed materials like worked metal, cut stone, wooden furniture can be extracted again. Just as in primary natural resource systems like forests, in the uncommons, use by one person diminishes what remains to others. Each ton of metal can be stripped and sold on the scrap market only once. In sum, the uncommons is the post-socialist industrial ruin, once a locus of collective labor, now a finite quarry for individual enrichment. The tragedy of the commons refers to the social harms that result from such practices. Embedded in this term is a critique of Hardin's notion that privatization is the solution to sustaining society's resources. Based on ethnographic, archaeological, and archival work, my research seeks to understand the formation of Armenia's post-Soviet industrial ruins, scattered across all corners of the country from city centers to urban outskirts to the most remote rural areas. This map represents the factories where I have conducted fieldwork to date, and I should note that this research is very much still ongoing, and I'm sharing with you today some very preliminary concepts and ideas I'm developing to make sense of the data I'm still collecting. How has value been lost, redistributed, and created from the remnants of Soviet industry? To explore this question, my research examines the very, very diverse afterlives of Armenia's Soviet factories and the ways in which the built environment and the materiality of the factory are drawn into relations of capital. The uncommons is only one such afterlife. I will only be speaking about one of many patterns that I'm observing, and that the uncommons alone is the focus of my talk today. Armenians, of course, have a rich vocabulary for describing places like this. Kan delen, talan elen, zachelen. People also know where accountability resides, with the presidents, prime ministers, and oligarchs responsible for the corrupt privatization of industrial assets in the 1990s and 2000s.
Yet deeper understanding of these processes from an anthropological and archaeological perspective can illuminate the legacy of the Soviet planned economy. In addition, I suggest that the uncommons can help us think in new ways about ruination and the ruin, one of the most enduring material realities of the human condition from prehistory to the present, and a quintessential trope of modernity. In today's talk, I won't be covering that material, that is to say, I won't be discussing today how it is that I feel Armenia's industrial ruins can offer corrective and enhancement to the existing sort of theoretical discussion of the ruin. To study the uncommons is to pay close attention to the norms and property relations that make ruination possible. I am learning this from my ethnographic encounters, to which I now turn, focusing today on one particular uncommons, yes, outside of Yerevan, the meat combinat in Gyumri. Founded in 1933, the meat combinat located at the southern end of Gyumri was once the second largest industrial conglomerate in the city of Leninakan after the textile. Gyumretsis proudly reminisce that the combinat's 80 types of meats, sausages, and canned foods were exported across the USSR. The memory of the combinat endures not only in the nostalgia of the former proletariat, but in Gyumri's urban fabric, where the combinat signifies the Soviet good life. Of the roughly 40 factories I have visited thus far in Armenia, the meat combinat is the most shocking, an abject dystopian landscape. Across the territory of the 40-hectare mega factory, structures exist in different stages of deconstruction. Toward the back of the property, plants envelop the barely visible foundations of buildings. Toward the front, roofless buildings with partially intact walls confuse the distinction between interior and exterior space, including the former House of Culture, which you see here, and the former cafeteria, where a painting is slowly decaying under the elements. On 2 visits to the combinat, I have been invited to take remainders from the factory, that is, to salvage in the ruins. Maybe I should say that I was invited to steal, but as we will see, it's not clear that by taking I would have been reduced to a petty thief. The first time, my interlocutor offered to help me. Sarcastically, he asked, "Kezi kani had karabetk?" as we stood at the outer edge of the kombinat. "Gnam kandem dam," he continued. "Der chka, srtatsav verabermung chka." The second invitation came from inside the deserted grounds of the kombinat. As we toured her former workplace, carefully stepping over broken glass, crushed cement, and scattered animal bones, my interlocutor, I'll call her Lena, struggled at times to find her bearing. The sausage plant where she worked still resembled architecture, and Lena easily pointed out the former machining shop, the former factory museum, the former cafeteria. But where were some of the other plants? She was no longer sure. Amidst such ruins, Lena assured me it was okay to take from the kombinat. "O vses guka kandega," she said. "Yes el gernam gam, duel guzes, duel gukas kandes, kezi chen hartsnen inchi es kandum." My interlocutors belong to the dwindling ex-proletariat, and they are exhausted by decades of poverty. Their invitations to salvage should be understood as critiques of the unending stripping that followed the shuttering of the kombinat in the early 2000s. These invitations were meant to help me understand a property condition in which private property is effectively ownerless because of a failure to show srtatsav verabermung. They repeatedly told me, "Andere himnark." These comments appeared in the same conversations in which we discussed the kombinat's privatization. At first it seemed like a contradiction. How could the kombinat be both privatized and ander? How could there be 40 hectares of property in Gyumri claimed neither by the market nor by the state?
My interlocutors understood property not primarily in relation to law and the right to enclose, but rather in terms of obligations. Property is undead when the owner abdicates the duty to invest his or her labor. The term's emphasis on duty over law is conveyed by its usage in the cynical Armenian phrase, Yergira andere, the country is ownerless, used to critique state dysfunction despite a functioning constitution, elected officials, etc. This is a perspective on individual property that recalls the ideas of the English philosopher John Locke, who understood property in relation to labor. When owners fail to create value from their land because they withdraw their labor, they forfeit their rights. When a property is undead, property rights are relinquished, it seems. Those rights are effectively, even if not legally, passed off to others, to everyone, even to me. But have the owners of the kombinat relinquished their rights? For this question, I turn to the cadastre. The kombinat was privatized in the mid-1990s amidst the continental wave of privatization that followed the collapse of the Soviet economy. To this day, it exists as an open joint stock company. The cadastral records for the property span some 665 pages. From these documents, we learn that in the late 1990s, the business went into liquidation. Since then, the kombinat has remained under the management of a liquidation committee. Over the years, the cadastre has required the liquidation manager to produce numerous property certificates to establish the precise limits of the property, which remain contested between the liquidation committee and the state. This is hardly unique. According to the Armenian lawyer who helped me with this research, problems of boundary demarcation affect some 90% of Armenia's industrial landscapes. In other words, there are patches of land across Armenia whose property condition is unclear. Amidst such confusion regarding the boundaries of the kombinat, court documents in the cadastral file indicate that the property has been frozen, evidently due to unpaid taxes. And indeed, it appears that the liquidation committee is completely inactive. It makes no effort to assert its ownership of the property. The kombinat is effectively but not legally abandoned. It seems absurd that such an enormous property has been left to ruin, but this may be quite intentional. If the property is frozen, the owning company cannot legally do business there. But if the property appears to be abandoned, value can be discovered through the informal ruins economy. It is possible that for 20 years, the Liquidation Commission has taken advantage of the conflict with the state regarding the property boundaries precisely to avoid enclosing the property. By deliberately leaving the kombinat open to takers, they themselves can extract value from the frozen asset. Unless the state initiates bankruptcy proceedings, a frozen property can remain under the negligent management of a liquidation committee forever, in perpetuity. In other words, the kombinat can remain in limbo beyond the horizon of total ruination and into archaeological time. And indeed, it is now within the horizon of archaeological time. Last summer, I mapped most of the structures that could be safely accessed. I documented each structure's degree of ruination and plant growth. I supplemented the survey with satellite imagery to establish an absolute chronology for its destruction. On the left, you see the kombinat in a 1982 American satellite image. By 2002, 2 years after the kombinat closed, ruination had already begun at the southern limit of the factory grounds. Subsequent imagery captured nearly annually makes it possible to timestamp the destruction at a building-by-building scale. The survey and imagery show that people have been creating this uncommons nearly continuously for 2 decades. The last episode of destruction visible on the satellite imagery is as recent as 2018. Slow destruction has progressed from the back of the kombinat in the area of the slaughterhouse and carcass disposal to the front where the sausage plant and house of culture stood.
In other words, this uncommons did not emerge rapidly in the immediate turmoil of privatization. Rather, its formation is a systemic feature of the ruins economy. And this has produced intense resentment. The ambiguities of ownership leave everyone and no one to blame, and this comes across in some of my informant statements. Ասում է, չգիտենք այդ ով էին, են օր եկան, էլի տրակտոր բերին, քանդին, արան, դարան, ով կտանե, ում կհարցնեն, անդեր հիմնարկ։ Ուրիշ մեկ ասում է, this is the first quote translated. Ուրիշ մեկ ասում է, նայիր իրավիճակը, Այսպես քար ու քար գավերագեին, 2000 թվից քանդեն, քարը գծախեն, երկաթը գծախեն, փող կաշխատին, երեխա կբահեն։ Սա էսի լիֆտեր, չկա, լիֆտերը գերել են։ What right do people have to do this? Here we must distinguish between the right of owners to destroy their property and the right of others to destroy property that is not theirs. The right to destroy property as a legal norm has a very long history. Under Roman law, the right to destroy, or the jus abusus, is one of three rights of property ownership. The others being the right to use property, the jus iusus, and the right to profit from property, or the jus fructus. The property right of abusus is the right that owners exercise in the formation of the in the ruination of the Soviet factories. Legal scholars recognize the right to destroy as the most extreme feature of property ownership. In Armenia and elsewhere, the right of abusus is not explicitly granted by law, as it was in ancient Rome, and yet it seems to be a generally accepted norm. Indeed, the right is also largely accepted elsewhere, for instance, in the United States, but courts can limit the right. I find the legal debate concerning right to destroy, which is extensively published, to be helpful in thinking through the moral economy that surrounds Armenia's uncommons. Under what circumstances would the destruction of Soviet factories be perceived by different Armenian publics as acceptable or unacceptable? The attitudes of former workers living around the combinat suggest that the right to destroy should always be denied. For them, the only way to fulfill the obligations of ownership would be to reopen the factory and restore wage labor. But the right to destroy debate provides a framework for other assessments. Courts recognize two important considerations. First, does the owner wish to destroy a resource that is valuable or potentially valuable in the present or in the future, where value can be economic or historical or architectural? And second, would destruction produce social benefits or lead to creative activity and innovation? Such questions can only be addressed on a case-by-case basis. So let me conclude by comparing a few examples in which the right of abusus takes on a different character based on considerations of value and social benefit. The tragedy of the uncommons at places like the Masi Kombinat and other completely ruined factories, such as this chemical factory, indeed in Yerevan, where I have spent some time, is that the destruction has served no social benefit. Owners pursue personal enrichment that resulted in nothing but blighted landscapes that inhibit gratifying neighborhood life. The uncommons is also tragic because people destroyed indiscriminately, without regard for the historic or architectural value of certain elements, such as houses of culture or installations of industrial art. The Masi Kombinat is particularly interesting because the owner does not assert property rights, raising the question of whether other people can, by law or by norm, assert the right to destroy. And this is a gray area that I can't get into today. But finally, consider just a few other examples. At the former Yerevan Electron factory opposite Kino Rassia, the owner exercised his right of abusus by dismantling the factory interior. He transformed the economically worthless factory into a co-working space called Motor Yerevan. Maybe some of you have been there.
Mindful of the historic value of his father's factory, the owner has deliberately preserved traces of the original structure in the parking garage, which is also, it seems, a kind of hipster event space, and has saved a collection of machines that he told me will eventually be put on exhibit to memorialize the Soviet factory. The owner of the Eurasia International University likewise exercised his right of abusus when he destroyed the interior of an electronics factory in Yerevan because he told me he was passionate about creating a top educational institution. As these examples show, the right of abusus can sometimes foster creativity and have a social benefit. This is particularly important in the post-Soviet context, given the corruption of the privatization process and the perceived illegitimacy of private ownership of industrial space. More complicated are cases where a resource that has little economic value, like, say, the recently demolished Yeraz factory in Yerevan or the partially demolished textile combinat in Gyumri, where they're destroyed to produce, say, commercial or residential space, where the social benefit may be indirect and unequally distributed. So the question, I think, ultimately is, when can the right of abusus make amends for past harms? I come to this research as an archaeologist seeking to understand Armenia's post-Soviet industrial ruins, the emerging archaeological record of the 20th century. In a sense, all archaeology is ultimately the science of tragedy and ruination. But let me conclude by emphasizing that not all owners exercise their right to destroy. My research has documented many other patterns, including continuous production, rent, and even preservation, situations in which owners resist ruination against considerable odds, but these Soviet industrial afterlives are the subject for another day. Thank you. Շնորհակալություն Լորի չափազանց հետաքրքիր զեկուցման համար, բայց քանի որ մենք մեր ծրագրից արդեն կես ժամ հետ ենք ընկնում, ես պիտի խնդրեմ 2-3 շատ կարճ ձևակերպված հարցեր եւ հետո ինքս ինձ էլ կզրկեմ իմ երկարաշունչ ելույթից, որպիսի հնարավորություն տանք պատասխանելու։ Ուրեմն խնդրեմ ով հարց ունի Լորի, համեցեք։ Լորի ջան, նախ շնորհակալություն։ Հետո հետաքրքիր է սեփականատերերի այդ իրավունքը իրանց իրացնելու։ Արդյոք կապված է թե ինչ են իրանք վճարել այս գործարանը ձեռք բերելու համար։ Այսինքն գուցե իրանք շատ քիչ բան են ներդրել այդ գործարանի մեջ, դրա համար իրանց հետաքրքիր չի իրանց իրավունքը։ Կա այդ պահը թե չէ։ Thank you. So when he started talking about abuses and destruction, immediately the first image that sprang in my mind was the rituals in North America, some indigenous peoples in North America, you know, when they accumulate something and then they destroy it. And that's the point of, that's the destruction, is the point of the ritual. And it's not, the point is not to destruct, the point is to foster social connections. And it's not a matter of ownership, but it's a matter of a communal cohesion. Is there communal aspect in this process? Thank you. Not to take too much time, I'm going to ask one question. So I was very curious when you shared that they ate the elevators code, and that's very beautiful. And of course, I don't know Armenian that well, but like it is, I think, the real act of eating, like you would eat food, right? The verb that they use. Because the other side of the border, the same way they would use it for old buildings and this kind of salvaging, the same kind of verb in a different language. But what was interesting when I was having conversations, they always imply eating as if it's a food when that is not a right way, but for profiting if somebody is salvaging. So I was very curious if the people whom your interlocutors, when they were talking about, if they were making distinctions between people who could salvage and who could salvage more useful materials, and maybe themselves in you when they are suggesting or inviting you to salvage maybe rocks that are less valuable. So that value will be very interesting to hear and what they think of profit. Thank you.
Շատ կարճ հարց։ Լորի ջան, շատ շնորհակալություն շատ հետաքրքիր զեկույցի համար։ Սովետի ժամանակ կար այս բանը, որ հիմա ասում եք անտերություն է, ու մարդիկ մեղադրում են սեփականատիրոջը անտերության մատնելու, իրանք իրանց մեղքի զգացում, իրանք չափի զգացումը անտեր թողելու այդ ունեն, թե չէ, իրանք զգում են, այսինքն իրանք աշխատել են այդ գործը անում, եղել են տեր, բայց իրանք մենակ մեկին են մեղադրում անտեր թողելու, իրանք մեղքի զգացում ունեն, թե չէ։ Ու ես ձեր հեսա այդ հարցադրման շարունակությունն է հարցը։ Եկեք քննարկում հիմա չանենք, մենք ժամանակ չունենք։ Ու հարցի երկրորդ մասը, արդյոք սա կապ ունի այն սովետական բանի հետ, ասույթի հետ, որ եթե բոլորինն է հանրային սեփականությունը, ուրեմն ոչ մեկինը չէ։ Եթե տեսել եք այդ տիպի կապ, շնորհակալ։ Շատ լավ, ես կշարունակեմ հենց այդ մտքից ու կփորձեմ իմ երկարաշունչ մասերը թողնելով ուղղակի 3 կետ ամեն մեկին մի կետ ուղղելով եւ հարցը կփոխանցեմ եւ պիտի խնդրեմ, որ յուրաքանչյուրը 5 րոպեի ընթացքում խմբավորելով պատասխանեն եւ մնացած պատասխանները թողնեն ճաշի ժամանակ անմիջապես շփումների։ Ուրեմն Էվայի հարցի հետ կապված, որը կարծում եմ Լորիես հարցի հետ էլ որոշակի առնչություն ունի, քանի որ տիրոջ գաղափարի հետ է կապված, թե ով էր այս ամեն ինչի պատասխանատուն, որովհետև տիրոջ տակ նախ եւ առաջ հասկանում են բոլոր կողմերը, ինչքանով որ ընկալեցինք զեկուցումներից պատասխանատվության զգացողությունը եւ այստեղ ոնց որ մենք երեք քննարկում ենք, թե ինչքան պայմանական է մասնավոր եւ հանրայինի տարածքները Հայաստանում, կարծում եմ նույնքան պայմանական են պետականի եւ մասնավոր սեփականության ընկալումները, որովհետև ինչպես Էվայի զեկուցումից մենք հասկացանք, այն որ անձնական կապերի միջոցով Քոչինյանը եւ այլը կարող է բերեի մեծ պրոյեկտներ եւ ոչ թե այդ պրոյեկտի գաղութատիրական իրականացման համար, այլ ինչ որ զուտ նեղ տեղական խնդիրներ լուծելու համար, այդ թվում թալանը արտոնելու հնարավորություն ստեղծելու համար, այսինքն մեծ այդ գաղութատիրական համակարգի մեջ տեսնում են իրենց փոքր ազգային պրոյեկտը, որը պիտի տեղավորեին, թե գործ ունենք զուտ աստիճանակարգային խնդիր լուծող մեկին, որի համար պրեստիժային էր կամ ինչ որ այլ խնդիրներ է լուծում, երբ որ ինքը մեծ պրոյեկտ է բերում Հայաստան, սա որպես ուղղակի հարցադրում, Գուկոյի հետ կապված ես ուղղակի բազմաչափ օրինակները, որ հնչեցին դատարկության կոնցեպտի հետ կապված, կավելացնել եւս մեկ չափում, որը վերաբերում է ոչինչի հետ, այդ դատարկությունը կամ ոչինչ չլինելու կոնցեպտը կապել նաև անճանաչելիության հետ, որովհետև երբ որ դուք որպես նոր մարդ եք մտնում եւ չեք ճանաչում տարածքը իրեն ներքին կապերով եւ պայմանական նշաններով, ձեզ համար այնտեղ ոչինչ չկա։ Ինչպես նաև տեղացիների համար հանկարծ կարող է հայտնվել այդ ոչինչ ոչ միայն գործ չունենալու առումով, ինչպես աղասին նշեց, այլ նաև նախկին իրերը իրենց նախկին գործառույթների իմաստով օգտագործելու, իրերը դառնում են անճանաչելի իրենց ուղիղ իմաստով եւ դրա համար ստեղծվում է այդ ոչնչության կամ դատարկության տարածքները։ Եվ վերջապես Լորիի հետ կապված մի փոքր մեկնաբանություն կուզենայի Լորի ջան, միգուցե ուշադրություն դարձնեիք ու համեմատեիք գործարանային սեփականության առումով այն գործարանները, որոնք որ փլուզվեցին երկրաշարժի ժամանակ եւ այս տիպի գործարանը, որը հետո քանդվում էր աչքի առաջ եւ մասնակցությամբ, որովհետեւ երբ որ միանգամից էր քանդվում, այդ տիրոջ զգացումը շատ ավելի շատ էր, այսինքն որ մարդիկ գնում էին այդ տարածքում բնակվում էին, երբեմն օրինակ գործարան չի դպրոցը, գիշերը քնում էին, որ ոչ մեկը ձեռ չտա կամ ստիպեցին, որ հին դպրոցի տեղը նոր դպրոցը կառուցվի, այսինքն այդ տրավման, որը սովորաբար մարդու դեպքում էլ եթե հանգարցակի է լինում մահ, դու ավելի մեծ պատասխանատվության զգացողություն ես ունենում իր հիշատակի հետ կապված, քան այն դեպքերը, երբ որ դու նախապատրաստվում ես եւ ականատես ես լինում երկարաժամկետ մահվանը եւ չի ուզենա այս վերաբերմունքը տեղափոխել շենքերի վրա, բայց մետաֆորան կարծում եմ այս դեպքում աշխատում է, որովհետև բազմաթիվ այլ օրինակներ ձեզ կբերեմ, ինչքան այդ տիրոջ գաղափարը
որը հանդես է գալիս հայաստանյան կոնտեքստում, ինքը բազմաչափ է, որտեղ նույն մսի կոմբինատը երկար ժամանակ դա ջուլկի, եթե ճիշտ եմ հիշում, կոմբինատն էր, որովհետև այս բոլոր կառույցները, չնայած որ սովետական էին կոչվում, բայց նրանք ընկալվում էին շատ ուղիղ ձևով կապված հաջողված տնօրենների հետ, եւ որպես իրենց անհատական նախաձեռնությունը դրա համար երբեմն տես չունենալը նշանակում է շատ ուղիղ տես չունենալ, կոնկրետ այդ մարդը, որը որ պիտի այդ ամեն ինչը անի, դրա բացակայությունը։ Այսինքն այս չափումն էլ բաց չթողնենք, երբ որ հակադրում ենք հանրայինը եւ մասնավորը, որովհետեւ ինձ թվում է մենք կարիք ունենք վերակոնցեպտուալացնելու սովետական շրջանի տնտեսության, այսպես կոչված պլանային տնտեսությունը, որը ինչպես Էվայի օրինակով հասկացանք, միշտ չէ որ պլանային տրամաբանությամբ է կառուցվում։ Շնորհակալություն, պիտի խնդրեմ ամեն մեկին 5 րոպեից ոչ ավել ամփոփել միտքը։ Շնորհակալ եմ, երևի նախ շնորհակալ եմ պարոն Սանջյանի եւ Տիկին Խարատյանի նկատառումների համար եւ ելնելով այն մտքից, որ Գայանեն նոր նշեց, մասնավորի եւ հանրայինի հետ կապված երկաթուղին իրականում այդ տնտեսական նացիոնալիզմի մասին եթե խոսենք, այստեղ կարող ենք տեսնել մի քանի շերտ, այսինքն կար խորհրդային պլանային այդ կառուցումը, հա, մեծ պրոյեկտ Հայաստան բերելը, մյուս կողմից կա ներսում եղած իշխանությունը, որը ուներ իր հետաքրքրությունները եւ լոկալ բնակչությունը, որը արդյոք լոկալ բնակչությունը հետաքրքրված էր այդ տնտեսական նացիոնալիզմով կամ ներդրվող պրոյեկտի արդյոք իրենք տեսնում էին դրա իրատեսականությունը իրենց առօրյա կյանքի համար, ինձ մոտ դեռևս դա հարց է, այստեղ ես տեսնում եմ այդ մասնավորի եւ հանրայինի բախումը եւ ինչ որտեղ նաեւ անջատումը իրարից, Եթե անդրադառնամ Լորիի հարցին, այսինքն շենքերի սեփականության հետ կապված, կայարանային շենքերը կոնկրետ գտնվում են համայնքային սեփականության տակ, բայց վարձակալությանն են տրվում տեղի բնակչությանը, որպեսզի օգտագործեն որպես գոմեր, կան այնտեղ նաև այլ երկաթուղային շենքեր, որոնք նախկինում եղել են երկաթգիծը սպասարկելու համար ինչ-որ տեխնիկական շենքեր, որոնք այսօր սեփականաշնորհված են նախկին երկաթուղային աշխատողների կողմից եւ վերածված են բնակարանների, ինչ-ինչ ինքնաշեն կցակառույցների արդեն արկայությամբ, անդրադառնալով աղասիի հարցին, ասեմ, որ իմ հարցազրույցներից մեկի ընթացքում, երբ որ ես խոսում էի Դիլիջանի կենտկոմի քաղկոմի հրահանգչի հետ ինտերվյու եմ արել, ով որ եղել է երկաթուղու կառուցման ժամանակ հենց այդ վարչությունում, ասաց, որ հատուկ պլանավորված ոնց որ բյուջեն այնպես է կազմվել, որ նախատեսվել է, որ գողություն լինելու է եւ դա անգամ չի էլ դիտարկվել որպես գողություն, այլ հենց այդ մտայնությունը, որ այդ գյուղերը պետք է կառուցվեն դրա հաշվին, այդ գումարը ոնց որ արդեն դուրս է գրվել պետական բյուջեից, այսինքն կոնկրետ մեխանիզմը ես չեմ նկարագրի հիմա, թե ինչպես են այդ ավազը կամ չգիտեմ շինանյութը գողացել, բայց ոչ միայն նյութի մասին էր, այլ նաև տեխնիկայի մասին էր, որ տեխնիկան եւս օգտագործվում էր տեղում ձեր նշած երկհարկանի շենքեր տները այդ ժամանակ առաջացան նույն այդ նախադասությամբ, այդ ձևակերպմամբ ինձ են պատմել, որ հողաշեն տները փոխվեցին Էվա ջան, եւ այստեղ մենք ստիպված կլինենք կանգ առնել, մյուս պատասխանները հուսով եմ կմոտենաս, որ բան անձամբ կփոխանցես։ Խնդրում եմ Մարիային։ Yeah, I'll try to be very short and merge the questions. So every time me or any of our team members speak about emptiness, there's a lot of excitement and people are asking, so why do you use this term emptiness? Why you don't use precarity, decay, shrinkage, nothingness, and like whatnot? Well, this is because this is an EMI concept, as I emphasized. This is how people in the Latvian countryside were talking, they use the word pustata in talking about their life after post-socialism. So of course, in different contexts, we have other descriptors of emptiness, like what I talked about in Armenia.
And as scholars, we have other descriptors of emptiness, but they are already analytic concepts, and we are trying to build on the emic understanding rather than presupposing and using analytical concepts to describe the reality. We are rather following our informants. So, of course, if we talk about emptiness as this tool of colonialism for talking about lands to be colonized, developed, and modernized, it's not a Soviet invention. It was there in the course of the British colonialism, Spanish colonialism, and the quote that I used in my presentation was actually about, it was written from authors from South America, so it's not uncommon to do that. So the question about arrival of capitalism, I absolutely agree with David that indeed emptiness is sort of this manifestation that capitalism arrived there but saw that there is nothing there for it to utilize at some point. But then again, capitalism arrived there for the second time with diasporan money, and as I quoted, the person actually said, there was nothing and I'm making something out of it. So this is like exactly this new type of colonialism that is emerging there out of the place that is perceived by the person as empty. And so he's kind of creating new meanings, but he's not creating these new meanings and new activities for the local people. He's doing it for the tourists and for creatives and whatnot. So for him, it is an empty place and the population is an excess population. And I think not last, but when we talk about emptiness, I'm not referring to the transitional period, I'm rather referring to the outcomes of transitional period, because within the transitional period there was a lot of things going on, but the outcome of this hectic privatization, neoliberalization, and like whatnot, is this feeling that something has gone, something was destroyed, and it is against the benchmark of the Soviet time that there's nothing there anymore, but actually that is not exactly correct. And talking about the public space and that there's nothing to do, this is indeed a very good comment. The main square of Tumanyan is mostly empty. I wake up at 6 a.m. Every day almost and observe what is going on in the main square, which is perceived to be the main public space. But people gather in other places, they gather in the yards, they gather in so-called перетиральнес, беседкас, like whatnot, but there is this space, the public space was taken care of by the government, like by the state. It was created by the state, it was taken care of by the state, and now there's no caring state, so these places are ownerless. And the activities that were taking place there, they're not there anymore. So there is indeed this sense that there's nothing to do there, and that is why there's nothing. And last but not least is the question about identity. I cannot talk about the individual identity because I have not inquired about it, but what I found fascinating is I showed the picture, the catalog of the 2016 Venice Biennale, Architectural Biennale, which had 5 topics, and out of them 2 were related, like directly related to ruins. One was related to Gyumri, and the other one was related to Metsamor. And I find this fascinating how Armenia branded itself through the ruins, and in this sense, indeed, I would agree that there is sort of this identity of destruction, I guess, at least embraced by the people who did the catalog. However, I cannot say how widely it is embraced and how widely this catalog represents actually what is felt in the broader society. Thank you. Thank you. Thank you very much, Laura, please. Gayana John, I would like to suggest that maybe rather than rushing through 5 minutes, maybe I speak individually with Agassi. No. I think we can come back at 25 past 2. So we have well, I'll be very brief. 5, 6, 7 minutes we have. Let me do my best to briefly respond. I will not touch on all of these good questions, but I can touch on a few. Anatoly's question about, is he still here? Or he left the room? Okay, well, the answer to his question is ultimately no. There is not a communal aspect of the stripping of the meat combinat, and I've been there many, many times, and I've
never seen more than one. It's not a collective activity. It's precisely the fact that it's such an alienated, disparate practice that makes it so tragic. So that's a brief answer to that question, is basically no. Echem, your question, not a lot of people have used this word gerelen. I don't know, maybe Armenians, Yerevansis, people from here can answer this question a little better, but I think the way I understand my informant's use of it is that what they ate off of it, that is to say, the value they extract from its sale on the scrap metal market allows them to feed themselves abundantly and their families. But it is this very same verb as the verb to eat food. But I haven't encountered it all that often in my interviews. Agassi, I'm going to touch on your second question because it's especially a good one. I think, without a doubt, the Soviet factory's culture of taking, sometimes with the permission of the director, sometimes without the permission of the director, that culture of, what in English we use the word gleaning, no doubt created the conditions for making such practices successful and possible in the post-Soviet period. And in these factories all the time, when I'm doing my research, all the time I hear stories about those practices of taking. And for instance, in the textile combinat, there's maybe Guyana, maybe Gumnitsis know this, but there's an anecdote that workers went into the factory skinny and then came out fat with materials wrapped around their body. So I do think there is a very robust sort of cultural foundation for explaining some of these practices. And I just want to note that a Russian anthropologist named Ksenia Cherkayev just last month came out with a book called Gleaning for Communism, which is precisely about this topic. It's precisely about how the factory as a collective space in the Soviet period partly created the conditions that allowed for large-scale theft. And I think that is indeed a precondition for a lot of what I'm observing. Guyana, let me just say a few words about the difference between earthquake-related destruction and these other patterns. Gyumri is a very interesting place to do this work because there's just such variability, and it complicates the moral, it complicates the sort of morality of evaluating, what we observe in these ruins. Because not only are there some factories that were destroyed in the earthquake, like the furniture factory, which you could excavate at this point. I mean, it's completely subterranean. But in other places that were not destroyed as a result of the earthquake, informants make a point of emphasizing that the earthquake did nothing to this building. And that's true of the Masi Kombinat. Voch mi kar asumen. And it's a way of emphasizing the kind of critique and the ethical kind of judgment of the asset stripping, that this building even endured an earthquake, and nevertheless. Another pattern that I observe in Gyumri that's related to the difference between earthquake and non-earthquake related ruination is that in some cases, owners voluntarily gave materials from the factories to people who were desperate immediately after the earthquake. So for instance, there's a machining factory founded in 1912, and the owner there told me how he gave people wood, from Bema, I think parts of the furniture he voluntarily gave to people in order for, so there's this whole different moral landscape that's required to understand the complexity in Gyumri. I'll stop there, and Lili, I'll touch on your point afterwards. Անչափ շնորհակալ եմ այս բացարձակ հետաքրքիր նիստի համար, ներողություն տեխնիկական ուշացումի համար, որի պատճառով մենք մի քիչ մեր օրակարգից դուրս մնացինք, բայց որպեսզի մեր թարգմանիչներին հնարավորություն տանք դադար առնելու, մենք 15 րոպե ավելի ուշ կսկսենք մեր մյուս նիստը, այսինքն 2:30, բայց պիտի խնդրեմ, որ դահլիճ բարձրանաք 2:25, որովհետև տեղավորվել, տեխնիկա միացնել եւ այլն, մի քիչ ժամանակ է պահանջում, եւ եթե մենք մի քիչ շուտ չգանք դահլիճ, նորից ավելի հետ կընկնենք մեր օրակարգից։ Շնորհակալություն։
Սիրելի գործընկերներ, անցնում ենք մեր հաջորդ նիստին, հաջորդ եւ վերջին նիստին։ Մինչեւ այդ մի երկու տեխնիկական հարցով եմ ուզում դիմել։ Խնդրում եմ այն ամանները, որոնք ճաշի ընթացքում կամ սուրճի ընդմիջումների ժամանակ բարձրացրել եք, այստեղ պետք է իջացնել ներքև եւ նաեւ ուզում եմ հիշեցնել, որ այս նիստից հետո ունենալու ենք ամփոփիչ քննարկում եւ սուրճի ընդմիջումից հետո մեզ սպասում է մոդեռնիստական ճարտարապետության թեմայով Ռուբեն Արևշատյանի այս նիստի նիստավարի հեղինակային տուրը, որը կսկսվի այստեղից, այսինքն առաջի հարկից, ժամը հուսով եմ չենք անցնի ժամը 5-ին։ Այսպես փոխանցում եմ խոսքը ձեզ Ռուբեն։ Բարև ձեզ սիրելի ընկերներ, մեր այս նիստի թեման նվիրված է լինելու շատ հետաքրքիր մի ժամանակահատվածի խորհրդային պատմության, խորհրդահայ պատմության մեջ, դա 20-ականներն են և 30-ականների սկիզբը մասամբ, այսինքն դա այն ժամանակահատվածն էր, երբ ճարտարապետները, արվեստագետները, գրական ասպարեզի գործիչները, ինչպես նաև քաղաքական գործիչները ակտիվ կերպով ներգրաված էին պետության ձևավորման մեջ, միևնույն ժամանակ ազգի կառուցման, նոր նախագծեր էին առաջ քաշում եւ դա ժամանակաշրջան էր հայկական, խորհրդահայկական, ինչպես նաև խորհրդային տարբեր
ժողովուրդների նոր ձևավորվող հանրապետությունների համար, երբ տեղի էր ունենում շատ հետաքրքիր դիսկուրսների բախում, արդիության տարբեր մոդալությունների հետ կապված, եւ Հայաստանը այդ առումով Վերինաշյանի հետաքրքիր օրինակ էր։ Մեր առաջին բանախոսը Լիլիթ Տերմինասյանն է։ Լիլիթ Տերմինասյանը 1989-ին ավարտել է Երևանի պոլիտեխնիկական ինստիտուտի ճարտարապետաշինարարական ֆակուլտետը, ստանալով ճարտարապետի մասնագիտություն, որպես ճարտարապետ աշխատել է հայ պետնախագիծ եւ հայ գյուղշիննախագիծ ինստիտուտներում, 2007-ից մինչ օրս աշխատում է Հայաստանի Հանրապետության գիտությունների ազգային ակադեմիայի հնագիտության եւ ազգագրության ինստիտուտում որպես ճարտարապետ, որպես ճարտարապետ մասնակցել է Արագած, Ակնաշեն, Կառնուտ, Լոռի, Բերդ, Թեղուտ եւ այլ հնագիտական արշավախմբերի աշխատանքներին։ Եվ Լիլիթի զեկույցը նվիրված է լինելու ուրեմն կոմունատների կառուցման հայկական փորձին, սոցիալական էքսպերիմենտների եւ ճարտարապետության խաչմերուկում։ Շնորհակալ։ Սպասեմ գա, որտեվ կարևոր է վիզուալ նյութը իմ Այո, դեպքում։ եւ մի քիչ էլ սպասենք, ոնց որ թարգմանիչները պիտի միանան, դեռ ուղիղ անցկես են միանում, մի րոպե սպասենք իրանք միանան, հա։ Հա։ Խիստ խորհրդային ժամանակներին բնորոշմանով սկսվեց։ Կարող եմ։ Հա, ճիշտ ժամին են, ուրեմն արդեն կապիտալիզմում ենք։ Կոմունատների կառուցման հայկական փորձը սոցիալական էքսպերիմենտների եւ ճարտարապետության խաչմերուկում։ Ինչպես նախորդ թեմաները այս գիտաժողովի ընթացքում հնչեցրած, սա նույնպես զուտ հայկական թեմա չէ, կապված է ընդհանուր խորհրդային միության քաղաքական, սոցիալական, ճարտարապետական գործընթացների հետ։ Դրա համար կսկսեմ խորհրդային միությունում տեղի ունեցած պրոցեսների կարճ ներկայացումով։
20-ականները ԽՍՀՄ-ում գլոբալ փոփոխությունների ժամանակաշրջան էր։ Փոխվում էր գաղափարախոսությունը, սեփականության ձևը, տնտեսական եւ սոցիալական հարաբերությունները, այս ամենն ազդում էր ճարտարապետության ապագայի տեսլականի վրա։ Քաղաքաշինության եւ ճարտարապետության շուրջ տեղի էին ունենում բուռն բանավեճեր, գաղափարական բախումներ։ Ճարտարապետներն ըստ իրենց դավանած սկզբունքների միավորվում էին խմբերի մեջ։ Հիմնականում դա Մոսկվային, Պետերբուրգին է վերաբերվում, որ 1732 թվականներում գործում էին տասնյակից ավելի նման կազմակերպություններ, Ասնովա, Օսա, Վոպրա, Մաո, դրանք բոլոր ռուսերենից արված հապավումներ են եւ այլն։ Յուրաքանչյուրն իր հայտարարած ծրագիրն ուներ իր հավատո հանգանակը։ Խորհրդային ավանգարդի վարպետներն ունեին նաեւ սերտ միջազգային կապեր, երկաթե, այսինքն նրանք 20-րդ դարի սկզբի ընդհանուր ճարտարապետական պրոցեսներից առանձնացված չէին դեռ։ Երկաթե վարակույրը դեռ վերջնականապես չէր իջել եւ ԽՍՀՄ էին գալիս նախագծելու այնպիսի ճարտարապետներ, ինչպես Կորբյուզեները, Էրստ Մայը, Մոսկվայում 27 թվականին տեղի ունեցած ժամանակակից ճարտարապետության ցուցահանդեսում ներկայացված էին Վալտեր Գրոպիուսի, Անդրե Լյուրսանի եւ այլոց աշխատանքները։ Ճարտարապետության շուրջ դիսկուրսն ուղղված էր սոցիալիստական վերաբնակեցման շրջանակներում, քաղաքների զոնայավորման խնդիրներին, կոմունալ կենցաղային ցանցի ստեղծմանը, նոր տիպի բնակարանաշինությանը, հասարակական կենտրոնների ձևավորմանը։ Նոր տիպի բնակարանների ստեղծման հիմքում դրվում էր կենցաղի հանրայնացման գաղափարը։ Գաղափարը նոր չէր, այն առկա էր դեռ ուտոպիստ սոցիալիստների աշխատանքներում։ Շարլ Ֆուրիեն 18-րդ դարի վերջերից երազում էր կառուցել ֆալանստերներ, որոնք պետք է յուրօրինակ աշխատանքային համայնք ձևավորեին։ Ռոբերտ Օուենը 1825-ին ԱՄՆ-ի Ինդիանա նահանգում հիմնել է նոր ներդաշնակություն կոմունան, որը գոյատևել է 4 տարի։ Ֆուրիեի գաղափարներով ոգեշնչված 1863-ին Սանկտ Պետերբուրգում կազմավորվել է Զնամենսկայա կոմունան, որը նույնպես կարճ կյանք է ունեցել, բնականաբար այդ ինչ-որ ռոմանտիկ, այսպես ոգեշնչված բաներով գնում են, բայց բախվում են կենցաղային խնդիրների եւ ոչնչանում էր այդ ամենը։ Կոլեկտիվիզմը համարվում էր սոցիալիզմի հիմնարար գաղափարներից մեկը։ Կոլեկտիվ կենցաղի կազմակերպման մասին գրել են նաև Մարքսը, Էնգելսը։ Առաջին հետհեղափոխական կոմունաները ԽՍՀՄ-ում ձևավորվել են, այսինքն այն ժամանակ դեռ ԽՍՀՄ չէր Ռուսաստանում, ձևավորվել են տարերայնորեն։ 1918 թվականի օգոստոսի 20-ին ՎՑԻԿ-ը համառուսաստանյան կենտրոնական գործկոմը ընդունել է քաղաքներում անշարժ գույքի սեփականության իրավունքի չեղարկման մասին դեկրետը։ Այսինքն աշխատավորները իրավունք ունեին կոնֆիսկացնել, այսպես ասած, բուրժուաների կամ հարուստ մարդկանց բնակարանները եւ վերաբնակեցվողները մինչ այդ ապրում էին բարակներում, նկուղներում եւ բարվոք բնակարանում թեկուզ մեկ սենյակ ստանալը նրանց համար բավական լավ հեռանկար էր։ 18-ից 24 թվականներին Մոսկվայում նման բնակարաններ են տեղափոխել կես միլիոն մարդ, Պետերբուրգում 300,000, այսինքն դա լուրջ զանգվածային պրոցես էր։ Վերաբնակեցվածները սկսում են ստեղծել ինքնակառավարվող մարմիններ, համատեղ հոգալ կոմունալ խնդիրները, կազմակերպել ճաշարաններ, երեխաների խնամքի կետեր եւ այսպիսով կազմավորվում են առաջին կենցաղային կոմունաները։ 19-ից նրանք արդեն համարվում են տների շահագործման հատուկ ձև աշխատավորների կոլեկտիվի կողմից։ Կենցաղի կոլեկտիվացումը Լենինը նշել է որպես դասակարգային պահանջ, այսինքն այդ պահանջը դրված էր եւ ճարտարապետների առջեւ եւ ղեկավար մարմինների, այսպես ասած։ Տարերայնորեն ձևավորված կոմունաները ստեղծագործական իմպուլս են հաղորդում ճարտարապետներին։ Կոմունատների ամենատարբեր նախագծեր են կազմում։ 20 թվականին Նիկոլայ Լադովսկին իր կոմունատան շատ հետաքրքիր նախագիծը վերնագրում է կոմունատան ճարտարապետական հայտնությունը, այսինքն ինչ-որ այսպես վերամբարձ, ռոմանտիկ, անգամ սակրալ իմաստ է դրա մեջ դրվում։
Կոմունատների հիմքում դրվում էր երկու հիմնական գաղափար. կոլեկտիվ կենցաղի կազմակերպումը եւ հիմնականում կանանց կենցաղային հոգսերից ազատելը։ Բուռն բանավեճեր էին տեղի ունենում հատկապես կենցաղի հանրայնացման աստիճանի շուրջ։ Սկսած ավանդական բնակելի մասնաշենքերին կից կուլտուր կենցաղային պարզապես ինֆրաստրուկտուրա ստեղծելուց, մինչև ընտանիքի որպես հասարակության հիմնարար օղակի գրեթե լրիվ կազմաքանդումը։ 29-ին Բարշը եւ Վլադիմիրովը մշակում են օրինակելի կոմունատան նախագիծ, որը նախատեսված էր 1000 մեծահասակի 680 երեխայի համար։ Յուրաքանչյուր մեծահասակին հատկացվում էր 6 մետր քառակուսի մակերեսով քնելու համար տարածք։ Ու երկու նման սենյակները կարող էին ցանկության դեպքում, այսինքն ընտանիքի դեպքում միավորվել, ստեղծել մի ընդհանուր տարածք։ Նախադպրոցական եւ դպրոցական տարիքի երեխաների համար նախատեսվում էին առանձին մասնաշենքեր։ Հեղինակները վերլուծում են այն գործառույթները, որոնց սպասարկման համար կառուցվում է կոմունատունը, այսինքն ընդհանրապես ցանկացած տուն։ Հանգիստ, քուն ուժերի վերականգնում, սննդի ընդունում, սեռական կյանք, երեխաների դաստիարակություն, մշակութային զարգացում, սանիտարահիգիենիկ սպասարկում, բժշկական վերահսկողություն, այսինքն այն ինչով պիտի ապահովված լինի մարդը այդ տարածքում։ Կոմունատան տարածքում նախատեսվում էր մարզադաշտ, այգի, ճաշարան եւ այլն։ Հատկանշական է, որ ոչ այս, ոչ որևէ այլ կոմունատան նախագծում կամ ծրագրում որևէ խոսք չկա տարեց մարդկանց մասին, այսինքն ինքը նախագիծը միտված էր ապագային, բայց թե ինչ ապագա են ունենալու կոնկրետ այդտեղ բնակվող մարդիկ, պարզ չէր, այդտեղ որևէ խոսք չկա, ասենք տարեց մարդկանց կյանքը ինչպես պիտի կազմակերպվի։ 20-ից 30-ական թվականների ընթացքում կառուցվել են բազմաթիվ կոմունատներ, որոնց մի մասը խորհրդային ավանգարդի լավագույն նմուշներից են։ Մոսկվայում Օրջոնիկիձե փողոցի վրա կառուցվել է Նիկոլաևի կողմից կոմունատունը, Նարկոնֆինի աշխատակիցների համար նախատեսված կոմունատունը կառուցվել է Գինզբուրգի կողմից, Տագանրոգում կլոր հորինվածքով կոմունատուն է կառուցել Տառանովը, Սվերդլովսկում, այժմ Եկատերինբուրգում, չեկիստների ավանն է կառուցվել, ընդհանրապես Եկատերինբուրգը շատ հարուստ, այսպես ասած, կոնստրուկտիվիստական ժառանգություն ունի եւ շատ լավ խնամվում է այնտեղ եւ հանրայնացվում է։ Դա համարվում է, իրենք համարում են իրենց քաղաքի այցեքարտը եւ պահպանում են, ու ավելորդ չի ասել, որ Անտոնովը իհարկե հետո նույն չեկիստների կողմից ենթարկվել է, մի կերպ է պրծել, մի խոսքով փախել է Ֆինլանդիա հետո, այդ ճարտարապետը։ Խորհրդային ճարտարապետական ավանգարդի ալիքը Հայաստան են բերել Ֆխուտեմասի շրջանավարտներ Կարո Հալաբյանը, Միքայել Մազմանյանը եւ Գևորգ Քոչարը։ Մոսկվայում նրանք պրոլետարական ճարտարապետների համառուսաստանյան միավորման հիմնադիր անդամներից էին, Վոպրա էր կոչվում, ապավումով։ 1929-ին գալով Երևան հիմնում են Հայաստանի պրոլետարական ճարտարապետների միությունը, որին միանում են Մարգարյանը, Սաֆարյանը, դեպ հիմա մենք գտնվում ենք Սամվել Սաֆարյանի կառուցած շենքում, եթե ով չգիտի։ Այո, ակադեմիան ամբողջապես։ Օպրան արդի ճարտարապետության ջատագովն էր, դեմ էր էկլեկտիզմին, հին ձևերի կիրառությանը ժամանակակից ճարտարապետության մեջ, արդի ճարտարապետությունը ըստ նրանց պետք է հիմնվեր ժամանակակից շինարարական տեխնիկայի եւ ազգային ճարտարապետական ավանդույթների վրա։ Ու ազգային ճարտարապետական ավանդույթ ասելով ավելի շատ իրենք հասկանում են ժողովրդական տների ավանդույթները, որոնք տվյալ կլիմայի համար առավել հարմար էին եւ դարեդար ստեղծվել էին հարմարվելով տվյալ կլիմային տեղանքին։ 1928-ից 29 թվականներին Հալաբյանը եւ Մազմանյանը նախագծել են Հայաստանում առաջին կոմունատունը։ Շենքի պատվիրատուն ժողովրդական տեսության խորհուրդն էր։ Այն կառուցվել էր պահածոների գործարանի հարևանությամբ, ինչքան հասկացա ներկայիս Սուրմալու տոնավաճառի տարածքն է, մեխանիկական գործարանի բանվորների համար։ Հանգիստ միջավայր ստանալու նպատակով կառույցը տեղադրվում էր փողոցին ուղղահայաց,
Համալիրը բաղկացած էր երկու միանման բնակելի մասնաշենքերից, յուրաքանչյուրը 275 բնակարանով։ Բնակարանները նախատեսված էին ինչպես ընտանիքի, այնպես էլ անհատների համար։ Ընտրվել էր կյանքը հանրային դարձնելու բավական մեղմ տարբերակ, երեխաները ապրում էին ընտանիքներում, ընդհանուր էր միայն հանգստի և ժամանցի կազմակերպումը։ Բնակելի մասնաշենքերի միջև ընկած տարածքում տեղադրվում էր հանրային ֆունկցիայով շենք, որտեղ գտնում էր ճաշարան, դահլիճ, գրադարան, բժշկի սենյակ, մսուր երեխաների համար եւ այլն։ Բնակելի մասնաշենքերը հանրային էին միանում փակ կամրջակներով։ Նախագիծը կազմելիս ճարտարապետները հաշվի էին առել մեր կլիմայական պայմանները եւ կենցաղի առանձնահատկությունները։ Յուրաքանչյուր երկու հարկը Չի թերթում։ Մյուսը ցեկա ու Կներեք, ես ինչ-որ բարդություններով է կոմունատունը մեզ տրվում։ Recording in progress.